տեստերի համար էլի, միկրոֆոնով պիտի խոսում այդ է վերջացրեցի փոխանցես։ Okay. Արիտ։ Ուզում ես որ ես սկսեմ։ Դե ինչ սկսենք, Ժորժ։ Նախ ողջունում եմ բոլորիդ, որ ժամանակ եք գտել, Կիրակի օրով, Վարդավառով եկել եք ներկայեք ոչ միայն Barcamp-ին, այլ նաև մեր ելույթին, հուսամ դեր աուդիտորիան կշատանա ու շատ ավելի մարդ կլսի, այսօր ինչ ենք ուզում ձեզ հետ կիսվենք։ Ներկայացնեմ նախ մեզ, ես Էդուարդն եմ, Սամվելն է, երևի առաջի ու վերջին անգամ մեր ընկերության անունը կտանք, Onyx-ի համահիմնադիրներն ենք եւ այս Barcamp-ի շրջանակներում կփորձենք հնարավորինս քիչ մեր կորպորատիվ բրենդի մասին խոսանք ավելի շատ մեր փորձից, խոսանք մեր հիմնական այն երևի հաջողություններից, որը ունեցել ենք նորագույն տեխնոլոգիաները կիրառելով մեր բիզնեսում, բայց միջ իմ ելույթը սկսել է մի հատ կարճ պատմություն եմ ուզում պատմեմ, ուրեմն ուղիղ 5 տարի առաջ այս հարթակով, Barcamp-ի հարթակի շրջանակներում, այս դահլիճում մենք առաջին անգամ էինք ներկայացնում մեր ընկերությունը եւ բավականին ողջավորված էինք, քանի որ այդ ժամանակ մեզ թվում էր, որ մենք 1 տարեկան ենք եւ շատ լիքը հաջողություններ ունենք։ Անցել է 5 տարի, մեր հաջողությունները 10 պատկվել են, եթե ոչ ավել, եւ կարծում ենք, որ այսօր մենք արդեն բավականաչափ փորձ ենք կուտակել, որ ձեզ հետ կիսվենք եւ հնարավոր է եւ դուք էլ ինչ որ լավ իդեաներ վերցնեք եւ հաջորդ տարիներին դուք ինքներդ Barcamp-ի շրջանակներում ձեր ընկերությունը ներկայացնեք։ Ասեմ, որ մենք էլ էինք 16 թվականին ոգեշնչված նախորդ տարվա Barcamp-ով եւ այլ հայկական բավականին խոշոր ստարտափ էինք լսել, որ արդեն այսօր կայացած լուրջ ընկերություն է եւ իրանց մոտիվացնող այդ պրեզենտացիայի արդյունքում մենք անպայման որոշել էինք, որ հաջորդ տարի մենք դի ներկայացնենք եւ տենց էլ եղավ։ Հիմա անցնենք մեր հիմնական շնորհանդեսին, մեր թեման է այսօր ինչպես բարձրացնել հաճախորդների գոհունակությունը ՏՏ գործիքների կիրառմամբ։ Ինչպես ցանկացած բիզնես, տենց տրադիցիոն բիզնեսներ, հիմնականում բիզնեսը սկսում է ավտոմատիզացնել իր գործառույթները, բայց ավելի շատ ավտոմատիզացնում է իր բիզնեսու ներքին պրոցեսները։ Մենք էլ ենք տենց սկսել, բիզնեսում ահագին պրոցեսներ սկսեցինք ավտոմատիզացնել, բայց վերջին շրջանում վեկտորը փոխեցինք եւ ավելի շատ գնացինք մեր հաճախորդների կյանքը, երբ որ շփվում է մեր ընկերության հետ, իրանց այդ ընթացքը ավելի շատ ավտոմատիզացնելու, իրանց համար գործիքակազմ ստեղծելու, որ իրանք ավելի շատ հնարավորություններ ունենան մեզ հետ շփվելուց եւ առավելագույնը քաղեն։ Երևի անցնենք հաջորդ սլայդին, ինչպես ցանկացած բիզնես, մենք էլ ունենք խնդիրներ եւ խնդիրների լուծման ժամանակ մենք միայն երևի մտածել ենք ինչպես այս խնդիրը լուծենք, ինչ որ IT լուծում կիրառելով։ Որ անցնենք հաջորդը։ Մեր այս պատկերը երևի նրա մասին է, թե ինչ շղթայով անցնում հաճախորդը մեզ հետ շփվելուց, այս մեր փուլերն են, այսինքն customer experience life cycle, եթե փորձենք ճիշտ թարգմանենք, երևի հաճախորդների փորձառության շղթան մեր ընկերության մեջ։ Ամեն շղթայում կան կետեր, որտեղ մենք տեխնոլոգիական լուծումներ ենք ներկայացրել, լուծումների մասին ավելի խորը կներկայացնի գործընկերս Սամվելը, մենք փորձենք հետո ընթացքում իրար լրացնել։ Լավ, ինչպես նշեց Էդուարդը, մեզ մոտ այս հաճախորդի այդ ուղին շղթան, ավելի ճիշտ մեզնից օգտվելու, անցնում է հետևյալ էտապներում, սպասարկման էտապն է, երբ որ սկզբում դիմում է եւ ամեն մեր էտապում մենք այս ընթացքում ոնց որ տեխնոլոգիական լուծումներ ենք կիրառել եւ այսօրվա մեր խոսքը միտված է այդ լուծումների ներկայացմանը նպատակ ունենալով ձեզ փոխանցել այն եւ հուսով որ դուք էլ կարող եք իմպլեմենտացնեք, պրոյեկտեք ձեր պրոյեկտների նախագծերի մեջ, հույս ունենք օգտակար կլինեն։ Ուրեմն support-ի этаպում մենք ստեղծել ենք chat-bot-ը ու հերթով հիմա ամեն մի բանի մասին կփորձենք ավելի մանրամասն անդրադառնանք, սկսենք chat-bot-ից։ Ուրեմն նախապատմությունը հետեւյալն էր, որ սպասարկման բաժինը ստանում է հարյուրավոր օրազանգեր, on-line chat-եր եւ Facebook-ով մեսեջներ եւ այլն եւ գաղափար եղավ անցած տարի էր, որ
բան անենք, այդ ամեն ինչը ավտոմատիզացնենք, որպեսզի հաճախորդների բավարարվածությունը, որտեղ անհնար է, որ միանգամից նախատեսվածից 10 անգամ շատ զանգ է գալի, բնականաբար զանգերը սկսում ենք չկարողանալ պատասխանել, հետ զանգելու նույնիսկ ժամանակ չի մնում եւ այլն, ու դա բնորոշակ կարծում ենք շատ կազմակերպությունների, այստեղ օգնությանը հասնում chat-bot-ը, նաեւ իր այստեղ ուրեմն կան բազմաթիվ նշեմ պլատֆորմեր, որ հիմա Google-ով է նայեք, մի 10 հայտնի պլատֆորմեր կա, որոնք կարելի է վերցնել եւ ինտեգրել ձեր բազաներին եւ տալ հետեւյալ արդյունքը։ Ինչ տվեց chat-bot-ը մեզ, նախ անունից սկսենք, ամեն ու chat-bot-երը ընդհանրապես ընդունված է անուններ տալ։ Bank of America-ն ունի լիքը կազմակերպություններ բնականաբար ունեն եւ իրենց ինչ որ անուն են տվել ավելի պերսոնալիզացնեն, այդ օգնականին։ Մեր դեպքում մեր chat-bot-ի անունը եկավ ընտրությունը այսպես էր, այսինքն խնդալու է, այսի պատմեմ նոր, ուրեմն դե տարբերակներ կային, տարբերիչ տնենք անունը եւ մտածեցինք դե եկեք հարցում անցկացնենք օգտատերը դնեն էլի անունը, մենք չենք որոշելու, իրանք են ուզում։ Օգտատերերը ընտրեցին Օնիկ անունը, հա, Օնի իրանք մեկը դրեց Օնիկ, քվեարկեցին եւ այլն եւ անցավ Օնիկը, շատ վատ ընդունեցինք անկեղծ ասած, որովհետեւ Օնիկը մեր սերունդի համար ասոցիացվում է Օնիկ անունը, вообще Գյումրու անեկդոտներ կային, չէ՞, հիշում եք այն Պոլոս Մուկուչ կար, Օնիկ կար, այսպես պերսոնաժներ կային այդ սովետի ժամանակից եւ ոնց որ ինքը այսպես անլրջացներ էլի այս թեման, բայց օգտատերերի ընտրությունը, ասենք ամենակարևորը դա իրանք են շփվելու, Օնիկ են ուզում, Օնիկ լինի, այսպես մեր Օնիկը մտավ կյանք եւ ինչ անում ինքը էլ այստեղ Տեսեք, chat-bot-երը մի քանի ձև են լինում։ Chat-bot-եր, որոնք ինչ որ մշակած հարցերից, ասենք, այս ինչ բանը, ինչ ես ուզում, հա չէ, հաճախորդը ասում է չէ, հետո մի հատ է հարց կարա տանի, էլի հա չէ ու բրծնի ենթադրենք, բայց նաև կարա chat-bot-ը ինտեգրվի ձեր բազայի հետ եւ հաճախորդին կոնկրետ ավելի շատ ինֆորմացիա տա։ Մասնավորապես մեր դեպքում ինչ լուծումներ է տալիս, օրինակ tracking համարը մուտք անում, ասում է բեռը ուր է։ Օրինակ Ոզում է առնի $1000 նոթբուք, ասում է մաքսավճարս ինչ կարժենա, մուտք անում, որոշակի բարձ հաշվարկ անում, ասում է այսքան կարժենա եւ նմանատիպ լուծումները մենք անալիզ ենք արել իհարկե ամենահիմնական տրվող հարցերը, հիմնական եկող պատոկը ինչի է մարդիկ զանգում ես ինչ են հարցում եւ այդ պատոկը խմբավորելով կարողանում ենք բերենք հիմնական հարցերին պատասխանենք։ Ու օրինակ ինչ է կարծում այս product-ի ներդրելուց հետո ինչքանով կրճատվեց մեր հարցումը, զանգերի քանակը, սպասարկման բանը, կան կարծիքներ, օրինակ ուզեմ ձեր կարծիքները լսեմ։ Քանի տոկոսով կրճատվեց այդ պատոկը։ 50, 60, ուրիշ 80, ուրիշ փոխենք Ուրեմն 48%, հա, 48%-ով բան եղավ, ասենք եթե օրը զանգում են ենթադրենք 300 մարդ, արդեն զանգեց 140, չգիտեմ 5 հոգի, որը շատ կարևոր ցուցանիշ է, որտեվ ու խորհուրդ ենք տալիս, եթե ունեք պրոդուկտներ, որտեղ մեծ պատոկ կա հաճախորդների դիմելության օգտվել սրանից ու ինքը անընդհատ կատարելագործվող պրոդուկտ է, ինքը անընդհատ այնպես չի որ ստատիկ դրել ենք ու գնում է, էլի, նոր ինչ որ իդեաներ են գալիս, նոր հարցադրումներ են հաճախորդների կողմից մեր CRM համակարգերը ֆիքսում, որ շատ է եւ դա արդեն ներդրվում է այս chat-bot-ի հարց ու պատասխանի մեջ, հա Եվ անցնենք մյուս պրոդուկտին, մյուսը ուրեմն սպասարկման, ինչպես նշեցի, առաջի էտապը հաճախորդի հետ շղթայի, դա մեզ մոտ սպասարկումն է, մարդը զանգում է, ոնց գրանցվեմ եւ այլն եւ այստեղ ներդրեցինք Օնիկին։ Երկրորդ էտապում ինքը անում է գնում, հա, եւ պետք է գնում անելուց մեր ոլորտի on-line գնումների առաքման մեջ գիտեք, որ պետք է մտնել եւ համապատասխան վաճառող կայքում ավելացնել առաքման հասցեն։ Չէ՞։ Եվ դա որոշակի բարդություններ է առաջացնում, բարդություն որն է, շահկերտների մեջ բարդություն է, որովհետեւ կա անհանգստություն, որ մարդը հանգարց սխալ լրացնի, կա լրացնելու ձևը չիմանալ, կա այլ բան, ուրիշ հասցեա լրացրել, ալարումա փոխի, հա, եւ այդ դրա համար մենք ստեղծեցինք մի հատ extension, եւ ընդհանրապես այս մեր extension-ը Google Chrome extension-ը կոչվում է one click, որը հնարավորություն է տալիս մի քլիկով
Ինչպես ասում են, ինչ կարելի անել մի քլիկով, նաև կարելի է մի քլիկով լրացնել արտասահմանյան առաքման հասցեն, օրինակ Amazon-ում, հա։ Եվ օրինակ extension-ներից օգտվում եք, կուզեի մի հատ տալի հետ նաև խոսել, օրինակ ով է ինչ extension-ից օգտվում, կան բաներ, խնդրեմ։ Այդ, գովազդների բլոգերի բան, ուրիշ։ Էդուարդ դել չէ՞ մի հատ լավ extension կա, իր մասին կներկայացնի։ Grammarly մասին լսել եք, հա, ամենապոպուլյարն է, հա, եւ անվճար, հա, եւ ունի վճարովի տարբերակներ։ Իրականում extension-ները դա հավելյալ գործիքներ են, երբ որ կարողանում ես կիրառես, ու քո կյանքը լրիվ հեշտացնում է։ Մենք պատահական չի, որ գնացել ենք Google Chrome-ի extension-ի բան, հա, լուծման վրա, որովհետեւ այս ամեն ինչը ինչ լինում է, մենք հիմնականում փորձում ենք վերլուծել, այսինքն անալիտիկ մի հատ տենց խնդիր ենք ոնց որ դնում մեր առջև, լուծում ենք ու հասկանում ենք մեր օգտատերերի հիմնական մասը օգտվում է Google Chrome-ից։ Եվ դրա համար Google Chrome-ի համար որոշեցինք մի հատ հավելված անել, որը իրականում, եթե տեսնեք, ստեղ ընդհանրապես 3 հատ, հա, հայտի պլատֆորմի մասին է խոսքը գնում, երբ որ դու կարողանում ես արագ առաքման հասցնել ոնց որ տեղափոխես ընդեր, բայց product-ը անընդհատ թարմացման փուլում է գտնվում եւ ոչ միայն այս խանութների ցանկն է էապես շատանալու, այլ նաեւ նոր հնարավորություններ են լինելու, որովհետեւ այդ պետը գործիքակազմի ամբողջ շլայնքով պետք է մտածեք եւ ոչ միայն ունենաք օրինակ կայք, հավելված եւ այլ լուծումներ, նաեւ հնարավորություն կա նման, հա, Chrome extension-ներ օգտագործել եւ բավականին լուրջ արդյունք ունենալ։ Մեզ մոտ մենք անընդհատ բացի նրանից, որ այս հավելվածը ստեղծել ենք, նաև անընդհատ մոնիտորինգ ենք անում, տեսնենք արդյոք ինչքան մարդ է սրանից օգտվում, ինչքան է դա օգտակար, ասեմ, որ բոլոր արդյունքները բավականին հետաքրքիր են եւ մարդիկ այդ սանվելի ասած վախերը արդեն հաղթահարելով անցնում են Google Chrome extension-ի, որ ընդհանրապես մեկ քլիկով այդ քո ամբողջ այդ վախերը վերացնում է։ Այդտեղ ես չանցնենք, ես կուզեի իմանալ օրինակ one click extension-ի մեր մասին զարում նստած մարդկանցից կխնդրեմ ձեռք բարձրացնելով ա լսեն ընդհանրապես, որ կա տենց բան։ Հա։ Օգտագործում եք շատ լավ։ Մոտ կեսը, այստեղ անկեղծ ասեմ, մենք մի մարքեթինգային, այսպես ասած, խնդիր ունենք, լավ շատ պրոդուկտներ ունենք, բայց դրա հասցնելը մեր հաճախորդներին այդ պահում մի քիչ թերանում են կարծում են, եւ այս այդ մեր գործիքներից մեկն է, շատ մարդիկ են օգտվում, բայց իր հնարավորությունն այնքան է, որ կարող օրինակ օրական, որ պատկերացնեք, մեզ մոտ գրանցում է ամեն օր 150 հոգի նոր մարդ, ներկայումս 160,000 հաճախորդ ունենք միայն Հայաստան 160,000 եւ օրինակ գրանցում է ընդհանրենք 150 հոգի նոր մարդ եւ այդ մարդիկ հիմնականում դե գնումները կատարում են ամերիկյան ուղղությունից, այդտեղ Amazon ամենապոպուլյար կայքերից է եւ one click-ը ուզենանք աշխատանքներ ենք տան, որ ավելի ճանաչելի դառնա եւ մասնավորապես մյուս հասնեկա, որ օգտվում է այլ հասցեա լրացրել, ուզում է փոխի ալարումա, սրա միջոցով էլի կլիկ անում, փոխում է Այսինքն ինքը մեծ կարծում ենք, որ կարող օրը հասնի 100-ների, բայց օրը տասնյակներ են իրականում օգտվում, վատ ցուցանիշ չի, բայց շատ ավելի մեծ կարող լինի ինքը ու ավելի համատարած։ Մյուս մեկ պրոդուկտին ասնենք Dropify-ով, ալես է Dropify մասին։ Այդ նույն մարդիկ, ովքեր one click-ից են։ Հա, գրեթե նույն մարդիկ, որ one click-ից են օգտվում, հա, մոտ ստեղ ավելի մի քիչ, ուրեմն այս լուծումը ինչ է տալիս, Ուրեմն հասցեն լրացնելուց հետո նախ այդ հաճախորդի շղթան մի հատ ամփոփենք, ինչ է կատարում, ասում է արդեն ուզում է ապրանք փնտրի, որ գնի, չէ՞, օգտատերը, եւ ապրանք փնտրելուց մեր հետ լինում է, չէ, հաճախ մի հատ ապրանք ենք տեսնում, որ օրինակ այս կոշիկն ենք տեսնում, որը ներկայումս արժի ընդհանրենք $100 եւ ասում ենք այ $70 լիներ կառնեի։ Եղել է, չէ, բոլորիս հետ տես դեպքեր, որ մի բան ենք հավանում, բայց գինը այդ բանին մեզ չի բավարարում, մտածում ենք այ մեր ուզած գինելներ կառնել, այս գործիքը հետ է օգնում։ Այսինքն մենք ինչ ենք անում, ասում ենք լրացրի այդ ապրանքը, գցի այդ քո Omex account-ում ավելացնում այդ URL-ը ուղակի, գրում այն գինը, որի դեպքում իրան օքեյ է, որ ինքը կառնի, հա, եւ մեր համակարգը, այդ ծրագրավորման այդ tool-ը արդեն տակից անընդհատ ստուգում է գնի համապատասխանությունը, հենց մատ չեղավ, ուրախ, մուրա մատ չեղավ, մեյլ-ա գնում, notification-ա գնում, որ մատ չեղավ է։ Այստեղ մի հատ մարքեթինգի մեջ կա ճկուն պահանջարկ հասկացություն,
Այդ ինչա, որ օրինակ լինում է, չէ, որ մտքից չկա օրինակ մարզիվներ գնալու, մեկ էլ մի հատ այնց ռեկլամա գալիս է Asian մարզիվներ գնալու, որ սկսում ես մտածել արդեն մարզիվներ գնալու մասին։ Այստեղ ոնց որ այս Dropify-ը նաև այդ է, որ այս ապրանքը այդ ժամանակ թանկ էր, всё, քաշը չէր ուզում առնել, բայց այս գործիքի միջոցով ինքը երբ որ ապրանքը նվազում է, ձեզ հիշեցնում է այդ ամեն ինչի մասին, ձևավորում է այդ ճկուն պահանջարկ ասածը, ինչ թե բերում է win-win, այսինքն հաճախորդը ունի իրացը, իսկ մենք առաքում ենք այդ։ Dropify-ը էլի ոնց որ one click-ը օգտողների բազա ունի, բայց ինքը շատ ավելի մեծ պոտենցիալ ունի եւ մեր նպատակն է այս նաեւ հասցնել, որ մարդիկ լինեն համել այս տեխնոլոգիան ձեզ ներկայացնել, որպեսզի դուք էլ պատկերացնեք, որ նման լուծումներ կա, որ կարելի է ձեր պրոյեկտների մեջ է կիրառել։ Նախ Dropify բառը երևի գիտեք գոյություն չունի, դա հնարված ուղղակի անուն է այս product-ի, ոնց որ ինքը notify բառի եւ price drop, որ ասում են գինը ընկնել, այդ բառերի այտենց խաղարկումն է, դրա համար ենք Dropify կոչում, price tracker-ը։ Ունեք հարցեր այս product-ի շուրջ կամ one click-ի։ Դա անցնենք առաջ։ Մյուս փուլում, երբ որ գնումը կատարեց, այդ շղթայի դա բերը ստանալու փուլն է, բերը ստանալու փուլում կիրառված է AI-ով գործող smartphone համակարգը 2018 թվականից, որ ներդրված է նախապատմություն էսեր, ուրեմն այդ ժամանակ 18 թվականին մենք մտածում էինք, որ մարդիկ բերը ստանալուց շատ կարևոր է, որպեսզի սպասարկող լինի։ Չգիտեմ, տենց ինչ որ կարծրատիպ ունենք մեր մեջ, որ մարդը գալիս է իր բերը հանձնեն իրան, որ իր դեմը բացի, մի հատ նայի, իր գնաց ապրանքը տեղն է, տեղը չի ու այդ մարդկային շփումը մենք մտածում ենք, որ հաճախորդների համար կարևոր է։ Եվ մի օր ասենք ինչ ենք տենց մտածում, եկեք հրավիրենք մի մոտ 10-15 մեր տենց պրադվինուտի ոնց որ հաճախորդներին առավել աշկի ընկնող հրավեր ուղարկեցինք, նստեցինք կլոր սեղանի շուրջ, ասենք ու բարձվեց ինչ էլի, այսինքն բերի ստացման process-ում իրանց feedback-ն ենք ուզում լսենք եւ բարձվեց ինչ որ մարդիկ չեն ուզում մեր երեսը տենան կոպիտ ասած էլի, այսինքն մեր օգտատերերի մեծ մասը, այն մարդիկ, որ on-line գնումներ են անում, այսպես ասած էլի, իրանք մարդկային շփում չեն ուզում ունենալ, իրանք ուզում են արագ իրանց բերը վերցնեն, իսկ մենք նստել ենք ինչ-որ sense մեկ մեր փակվե մտածում ենք, որ վայ, sense ժպտանք, արխտանք, բացի ամեն ինչ նորմալ է գնա, ու sense հեղափոխական մի հատ sense լրիվ ոտքի վրա ոնց որ շրջվեցինք ու ասենք, վաու, ուրեմն եք ուզում, դեք ստանաք։ Երկու ամսում ենք այս սարքել, հետաքրքիր բան է, ինքը նախ sense product դեռ Ronex-ի գաղափարը, որ Վրաստանից բերեցինք, Հայաստանում նման բան գոյություն չուներ, 15 թվականն էր դա եւ այդ ժամանակ դեռ ընդեղ կար USA to Georgia ֆիրմա, որը մոտավորապես նման ձևով sense save գույնի բաներ սկանավորում էր, բացում էր, բերը տալիս էր եւ մենք չենք ուզում այդ ամեն ինչին նույն ձևը սարքենք եւ եկավ գաղափար էլի այդ brainstorm-ի արդյունքում մեր հոգտատերի հետ, որ ստեղծենք մի բան, որը մարդուն այդ ընթացքում, որ սպասում է այդ մի կես րոպեն, որ բերը ստանա, նպատակը այնա մի հատ ֆան տանք, այսպես ասած, էլ, այսինքն մի հատ ինչ որ նենց անենք, որ ինքը sense ժպտա հաճելիորեն եւ այլն։ Եվ այս մեր համակարգը AI-ը աշխատում, նախ իրան բացի նենց որ խոսում է հետը, հա, ու խոսում է վերլուծելով հաճախորդի պատմությունը, այդ ընթացքում, որ այդ կես րոպեն սպասում է, իրան ասում է ինչ որ մեսեջներ։ Օրինակ, կարող ասի երկար ժամանակ չի եկել է, ասում է, ասենք հարգելի Աստղիկ, ճիշտն ասած մենք ձեզ արդեն կարոտել ենք, հա։ Ու այդ մարդը կարծում ենք, որ հաճելի է իր համար, եւ այնքան իրավիճակները այդտեղ շատ են թվում, ինչ իրավիճակ դիլի, ընդհանրեն երկար ժամանակ չի եկել, առաջի անգամ է, ուրիշ ինչ չէ, բայց իրավիճակները հսկայական են, ու այդ իրավիճակների մի մասը մենք կիրառել ենք եւ մեծ պոտենցիալ ունի արյան անդադ update անելու, օրինակ դուրսը անձրև է գալիս, հա, մեր համակարգը կարող ասի Գիտես դրսում անձրև է, ասենք կպնի ենթադրենք բազմաթիվ մեծո application-ներ կան, չէ՞, տեսնի Երևանում անձրև է, ասում է գիտես դու սա անձրև է գալիս, հուսով եմ անձրևանոց վերցրել ես հետը կամ տանք քեզ անձրևանոց թե չէ։ Այսինքն sense իրավիճակները բազմաթիվ են, որի նպատակը այն է այդ կես րոպեն, որ ինքը սպասում է, որ մինչև իր բերը բացվի եւ դրվի այդ բանի մեջ,
իրան այդ ժպիտը տանք, հաճելիորեն զարմացնենք եւ բնականաբար առանց շփում արագ այդ բանը տանք, առանց մեր երեսը տենալու, ոնց որ իրանք են ասում, մեր օգտատերը առանց մեր թիմի երեսը տեսնելու վերցնեն վերը արագ գնան, հա։ Այստեղ շատ կարևոր է կապի մեջ լինելը, այստեղ իրականում ինչ-որ այնպես չի, որ մենք համահիմնադիրներով կամ մեր թիմով մեծ, որ sense գենիներ ենք, էլի, իրականում ուղղակի լսում ենք ինչ են ասում ու այդ 160,000 հոգին այնպես խորհուրդներ են տալի, այնպես պարզ բաների շուրջ, որ մտածում ես, այնպես խոսք կա, չէ, ոնց որ անճարեղ մտքերը պարզության մեջ են, այնպես պարզ բաների շուրջ, որ ասում ենք, չենք մտածել, այսքան նստած սա գլուխ ենք ջարդում, ուղղակի այդ պատոկները պետք է ստեղծել, ոնց հաճախորդները իրանց ֆիդբեքները փոխանցեն, իրանց առաջարկները փոխանցեն, ու դա վերլուծման համակարգ լինի եւ այդ վերլուծման համակարգի արդյունքում գեներացվեն այս լուծումները։ Մյուս մեր բանը, որը հա, Սամվելը խոսեց հաճախորդների իրանց մեկնաբանությունների, հա, իրանց ֆիդբեքի հետ կապված, mən փոքր պատմություն պատմեմ այս սմարթվոլի հետ կապված, սմարթվոլը ինքը բեռը հանձնում է, հա, հաճախորդին եւ շատ անգամ մենք տարբեր բաներ ենք դնում հետը բեռի հետ, որ փոխանցենք հաճախորդներին, օրինակ շոկոլադ։ Ու շատ անգամ արդեն մարդիկ այնքան են սովորում այդ շոկոլադին, որ եթե մեր շոկոլադները պրծնում է, ասես բացվում է մեջը շոկոլադ չի լինում, ասենք ինձ կանգնում եմ, բայց շոկոլադը ուր է, այսինքն այդ ժամանակ արդեն երեսներս ուզում են տեսնել։ Ո՞վ է ծանոթ մեր շոկոլադներին, անունը ի՞նչ է։ Ալյոնկա։ Այսինքն իրականում այդ ամեն ինչը այնքան հետաքրքիր է, որ բացի օրինակ շոկոլադից ինչ ասես կարող ես այդ նվեր որպես ասենք հաճախորդին անես, այդ շոկոլադը ինքը փոքր նվեր է, բայց իրանք այնքան են գնահատում են, այնքան են սովորել, որ շատ անգամ իրանք են մեզնից շատ բաներ պահանջում։ Եվ Սամվելը ինչպես նշեց, ես էլ եմ ուզում կրկնվեմ այս մասով, որ հաճախորդին լսելուց շատ հետաքրքիր բաների ես գալիս, եզրահանգման ես գալիս, այն ինչը երբևիցե դու չես մտածել։ Այդ ֆոկուս խումբը, որ մենք հավաքեցինք, մեզ համար շատ անակնկալ էր, որովհետև հասկացանք, որ այս ֆոկուս խմբերի կարիքը մենք ավելի ունենք, քան մեր օգտատերերը մեր հետ շփվելուց, որովհետև իրանց այն գաղափարները, ինչ որ մեզ տալիս են, մենք պարզապես եթե մի քիչ էլ դրա վրա խորանանք, իրան կատարելագործենք, շատ ավելի մեծ էֆեկտ է ունենում։ Երևի այսքանը sense կարճ պատմությունով անցնենք հաջորդին, ես մի հատ կարճ ներկայացնեմ, հետո դու շարունակես։ Իրականում այս product-ը մեր գլուխ գովալու product-ն է, այսինքն դրոշակ ենք բռնել, sense առաջ ենք գնում, որ sense բան ունենք, ով է ծանոթ smart locker-ներին տեսել եք, շատ ավելի շատ մարդ կանց օրինակ մեր Dropify կամ OneClick-ի, այդ նորմալ է, որովհետև շատ տեղեր է տեղադրված։ Իրականում ոնց եղավ այս գաղափարը, դա ճգնաժամային իրավիճակից ելնելով ենք այս ամեն ինչը արել, այսինքն COVID-19-ի պայմաններում շատ արագ մեզ պետք էր, որ ադապտացվենք իրավիճակին։ Այսինքն այն ժամանակ, երբ որ ոչ միայն մեր երեսը չեն ուզում տեսնել, այլ իրանց բարեկամներ ընկերների երեսը ընդհանրապես չեն ուզում մարդիկ տեսնել, խուսափում են բոլորից, մեզ համար պետք էր մի հատ լուծում, որը հնարավորինս ավելի անշփում լիներ, արագ լիներ, մարդկանց շատ կողքը լիներ ու շատ արագ մենք պետք է այդ բանը լուծման վրա աշխատենք։ Իրականում այս product-ի մասին երկար ենք մտածել, բայց անընդհատ չէինք գալիս դրան, բայց հենց ճգնաժամային իրավիճակը ստիպեց մեզ, որ մենք հրատապ ոնց որ գործողությունների անցնենք եւ ստացանք մեր առաջին smart locker-ը, որը 7 վայրկյանում էր ընդամենը բեռը հանձնում, ոչ թե որովհետև Սամվելը ինչպես նշեց, smart wall-ը ասենք հնարավոր է, որ մինչև 30 վայրկյան տևի քո բեռ ստանալը։ Սա շատ ավելի արագ է, շատ ավելի հարմար է եւ կարծում ենք, որ մեր օգտատերերի համար շատ լավ հնարավորություն ենք ընձեռել եւ այդ օգտատերերը մենակ մեր ընկերությունից օգտվողները չեն։ Այստեղ արդեն բազմաթիվ այլ նոր հաճախորդներ եւ օգտատերեր են ի հայտ գալիս, որոնք փոքր ու միջին բիզնեսով են զբաղվում, on-line խանութ ունեն կամ իրանք ունեն իրանց հաճախորդները։ Այսինքն մենք փորձում ենք հնարավորինս դաշտում ստեղծված այդ e-commerce-ով զբաղվող ընկերություններին դեպի մեզ քաշել, ինտեգրացիաներ անել եւ ստեղծել ավելի նոր, ավելի որակով, ավելի հետաքրքիր շուկա։ Շարունակես նույն։ Smart locker-ի մեջ լուծումը տեխնոլոգիական ինչու՞մ է կանում։ Այստեղ կա մաթեմատիկական որոշակի հաշվարկներ կապված բեռի ծավալի հետ։ Օրինակ ով ծրագրավորման մեջ է կամ կարա պատկերացնի այս խնդիրը, մի մարդ պատվիրել է պատկերացրեք մի կոշիկ եւ պատվիրել է մի հատ տանեք iPhone, հա, եւ արքերը իրանք տարբեր չափերի են, բնականաբար,
Այդպես ճիշտ է, եւ պետքա ծրագիրը հասկանա, թե ոչ թե այստեղ կուրիերն է որոշում, որ արկի մեջ դնի, այլ հենց պատվիրելու փուլում բեռի չափերը հաշվարկելով մաքսիմալ օպտիմիզացված է դնում։ Հակառակ դեպքում, սենց ասեմ, այսինքն եթե մի կոշիկա եւ մի iPhone այնպես չի որ մեկը դնում է ստե, մեկը դնում է ստե, եթե տենց լինի, մի հաճախորդ որ 10 բեռ ունի, մի անգամ էս 10 արկը կզբաղեցնի եւ կարող սպասարկենք ընդհանրապես ընդհանրենք այդ օրը 5 հոգու, որտեղ այստեղ արկերի քանակը սահմանափակ է, այսպես չի որ պահեստա եւ այլն անվերջ կարաս լցնես, հա, այսինքն այստեղ պետք է լուծում, որպեսզի օպտիմիզացվեն, ու մեր հաշվարկի մեխանիզմը ծավալային իմաստով խմբավորում է պատվերները եւ մաքսիմալ օպտիմալ բաշխում է կատարում ելնելով այդ պահի արկերից ազատ լինելուց բնականաբար տեղադրելով ամենափոքր արկում այստեղ գաղտնիք հետաքրքիր լուծումը դրա մեջ է իսկ մնացածը вообще մենք hard-ի հետ աշխատելու փորձ չունենք սմարթֆոններ բայց այնտեղ ավելի པարզ է այստեղ ավելի բարդ է ընդհանրապես hard-ի հետ աշխատելու այսինքն soft եւ hard-ի կապենք իրար, էլեկտրական արկեր, զամոկներ, սկզբից օրինակ մտածում ենք ինչի են սաղ աշխարհում երկաթից անում այս բանը, էլի, ասենք մեկը մենք դնելու ենք դուրսը դնելու խնդիր չունենք, շինությունների մեջ ենք դնելու, եկեք անենք փայտից։ Դրեցինք, նախագծեցինք փայտից, սարքեցինք, դեռև այն 3 խոզուկների պատմության օր ենք անում։ Ուրեմն փայտից որ սարքեցինք, խնդիրը ի՞նչն է, ուրեմն դռները փայտից որ ծանր են, զամոկը որ sense խփում է, պետք է դուրը շպրտի այս կողմ, չէ՞, իսկ ինքը ոչմ չես դնի դիֆտ, չէ՞, պետք է ինչ որ մի քիչ բան ու այդ զամոկները չեն կարող այս դուրը բացեն, բացի դրանից փայտից սարքելուց չես կարողանում ապահովես ընթացքում ժամանակի ընթացքում այդ պետլյաները ճոճվում են բան մի խոսքով հետո հասկացանք որ հեծանիվ պետք չի նայել սաղ աշխարհը երկաթից է սարքում ամեն ինչ նախագծում ստեղ ենք անում ամեն ինչ այսինքն բարձր մեջը համակարգիչ կա որը ներկրում ենք դրսից բայց երկաթի սարքելը սպոր կան ծրագրային լուծումը դե հենց մեր IT թիմի կողմից եւ այլն եւ ստացանք էս ու հպարտության կարամ ասեմ որ մենք արդեն ունենք պատվեր մենք Պոլշայից ելել են մեր վրա այս smart locker-ների առաջի պարտիան արտահանում ենք Պոլշա այսը մի շաբաթ երկու շաբաթվա մեջ արտահանելու ենք զարմացել ենք որ ասենք ընդ շատ տարածված է այս թեման բայց հետաքրքիր վերլուծեցին եկան մեր մոտից առան հիմա Այս մեր վերջի լուծումներից է, որը կախված է արդեն բեր տալու process-ի հետ։ Այստեղ հիմա նոր լուծումներ ունենք կախված օրինակ statex-ի մասին, գնանք առաջ, դե ոնց որ վերջացրել ենք պրեզենտացիան, բայց այս վերջերս մի լուծում էլ ենք դրել պրեզենտացիայի մեջ չկա statex-ն է, որը էլի շատ կարևոր համակարգ է, որը չգիտեմ խի չեն դրես պրեզենտացիայի մեջ, չեն դրել։ Ուրեմն statex-ը ինչ է, տեսեք, էս էլ հետաքրքիր բան է, երբ որ արդեն բազա ունես բավական մեծ, միլիոն ռեկորդ ունես պատվերների, այդտեղ կարողանում ես հետաքրքիր վերլուծություններ անել հաճախորդների վարքագծի մասին։ Մենք տեսնում ենք օրինակ, որ հաճախորդներն են մեզ մոտից գնացել արդեն, այսինքն վերլուծելով իրենց նախորդ պատվերների վարքագիծը, հա, ու ներկա վերջի շրջանում ինչ որ իրավիճակը զգում ենք որ ինքը գնալու վրա է գնացել է նոր է եկել ակտիվ հաճախորդ է եկել ինֆլուենսեր է եկել մեր մոտ եւ այդ բազան իմանալով մի հատ հոյակապ գործիք բան է ֆրոնտ է բացվում աշխատել հաճախորդների հետ արդեն sales-ի տեսանկյունից էլի դրա վրա այս վերջերս ենք մի ամիս այդի դրել ենք դա մեր ներքին էդի admin գործիքներից մեկն է որը էլի մեծ հնարավորություններ է տալիս Հիմնականում էս էր, հիմա կարող անցնենք հարց պատասխանին, մենք ունենք մոտ 15 րոպե, սիրով կլսենք ձեր հարցերը։ Ակտիվ ենք լինի։ Լավ, շա, խնդրեմ։ Միկրոֆոն կա, Կատարապես ոնց որ ոչ մի բանի միացած։ Իրականում տնցոնեքսից շատ եմ օգտվում, համարյա մինիմումը ամեն շաբաթ երևի տենց պատվեր կոնը ստանում եմ, տենց դրա համար իմ սիրած տենց ասած կոմպանիներից մեկն է։ Հիմա հարցս վերաբերվում է բանին, անուն ինչ էր այդ որ միակից լրացնումատաշերը վանկլիկը։ Ճիշտ ասած լսել եմ, բայց չեմ օգտվել։ Վանկլիկը ոնց ասած 3 հատ կայքի բան չէ, հնարավորություն տալիս լրացնելու
3 հատ կայք է, չէ, հնարավորություն տալիս լրացնելու ու եթե չեմ սխալվում, ցած հիմնական կայքերը, եթե մի անգամ լրացնում ես, մնացած անգամներս ցածս հիշում եմ, մանավանդ այս կայքերը ու ոնց որ եթե այտենց մտածում եք ինչի շատ չեն օգտագործում, զուտ իմ կարծիքն է, որ կարող է արդեն հիմնական օգտագործողները մի անգամ լրացրել են իմաստը չկա ու այդ մի բանն է ուզում ասեմ, եկել եթե չեմ սխալվում extension-ների շատ ծանոթ չեմ, բայց ինչքան գիտեմ ինքը հնարավորություն տալիս նաև շատ data collect անել, ոնց որ կարող է այդել շատերը ովքեր որ տեղյակ են չուզեն անել, այտենց լիքը data որ collect անեք բացի զուտ առևտրից, այտենց իրանց խռում experience-ից լիքը բան collect անել ու նաև դրա համար չօգտագործեն, այտենց Շատ լավ հարց եք տալ, նախ դատայի հետ կապված մենք այնքան ինֆո ունենք մեր հաճախորդների մասին, որ սաղ կյանքը գիտենք կապված անձնարի, ասենք լինելով այդ բանով, ասենք բանի մասին, էլի, նույն քան որ անձնագրի սերիայից բռնած, ասենք օրենքով պետք է տրամադրել որ մաքսային տանք, ստեղ նայեք one click-ը ինչի է այս 3 բանը դրած, սկսենք սկրանից, այս սկզբից է այս 3-ը դրած, մենք Նախ այս extension-ը, այնպես է մեր Onyx-ի այս Google extension-ը, ինքը լինելու է լիքը sense բաներ է իր մեջ, one click-ը դրանցից մեկն է, հա, մեկ։ Երկրորդ, one click-ի ժամանակ մենք կարող ենք լիքը խանութներ ավելացնենք, ամեն խանութի հետ աշխատելու որոշակի ձև կա։ Խանութներ կա, որ բարդ է իր մոտ կպնել տակից ու այդ ամեն ինչը անել, բլոկ անում ամեն ձև, օրինակ eBay-ը։ Եվ բայց խանութներ կա, որ կարելի է աշխատել, այսինքն ստեղ մենք շարունակաբար ավելացնելու ենք այս խանութները, որպեսզի ավելի հետաքրքիր, ասենք օրինակ Չինաստանի Taobao-ն է շատ հետաքրքիր, որտեղ Taobao-ն ավելացնելու պահանջարկը շատ մեծ է, որտեղ հիմա շատ քչերը, շատ հմուտ, ասեմ, օգտատերեր, որ մտնեն Taobao, չեն կարող հասցեն ավելացնել, որտեղ չիներն են, սկսենք դրանից չիներն, այսինքն ինքը չի լում Google Chrome-ի translate-ով նորմալ թարգմանել ու հասցե ավելացնել, ինչը իրականում հետաքրքիր է, էլի, որ մի բան դժվար է, միանգամից ստեղծում է բիզնես բան, օրինակ Հայաստանում մոտ 200-ի կարգի, օրինակ Instagram-յան շոփերը օգտվում են մեր ծառայություններից, քանի որ իրանք այդ ձևը գտել են, իրանք անում են, բերում են Instagram շոփ են վաճառում, արդեն բիզնես են անում, որովհետև դա այդքան հանրամատչելի չի, ինչքան Amazon-ից օգտվել է, Taobao-ից օգտվել է։ Եվ այդ սայթերի վրա աշխատում ենք, այսինքն ստեղ մենք ունենալու ենք գնալով շատացնելու ենք, ուղղակի մեր մոդելը բիզնես այնպես է, որ մի բան անում ենք, ոչ թե սենց դնում տարիներով սարքում ենք, հետո ենք լայվ տալ, լայվ ենք տալի, հետո ընթացքում հասկանում ենք ինչ է կարելի է օգտագործել։ Եվ ամենահիմնական կայքը, որը պատվերների 1/3-ն Ամերիկայի գեներացնում է Amazon-ն է, եւ Amazon-ը կա, 6PM-ն է շատ հայտնի, Carters-ն է շատ հայտնի, այս կայքերով որոշենք մտնենք ու մնացածը կավելացնենք։ Այո, ես համաձայն եմ, որ մարդը այս բան մեր extension-ից օգտվել մի անգամ օգտվում, ավելացեց Amazon-ում ու վсё, ուղղակի հաշվի առնելով այն քանակը նոր user-ների, որ բանը է, այդ ենք ասում, որ մի քիչ բավարարված չենք, որովհետև կարծում ենք ուղղակի մարքեթինգի իմաստով հասանելի այս product-ը չենք հասցրել, այդ մասով աշխատանքներ իհարկե տանում ենք։ Նաև փոքր արձագանք անեմ, ասեմ, որ թիրախային խումբը one click-ի երևի թե ձեր պես ակտիվ հաճախորդները չեն, որովհետև կամ հաճախորդներն մեր կազմակերպությունից չեն օգտվում։ Ինքը ավելի շատ ոնց որ այն վախերի խնդիրն է հաղթահարում, երբ որ դու նոր օգտատեր ես կամ այլ ընկերությունից ես օգտվում եւ խնդիր ունես ինչ որ բան փոխելու կամ ինչ որ մի սխալ բան անելու, հա, իսկ այդ հմուտ եթե օգտատեր ես հիմնականում դա one click-ի կարիքը հնարավոր է որ չունենաս։ Ստեղ բանը այդ ստատիստիկան իրական հետաքրքիր է, այն մարդիկ օգտվեն օրինակ չեն հասկանում, թե որ շատ է հասկանում այնքան որ մտածելով որ ինչ որ դատայի բացվելու խնդիր կա, էլի։ Այդ վիճելի է, պարզ չի մեր համար էլ իրականում այն է շատ, թե այն է շատ, ստատիստիկան ցույց կտա։ Հարցեր, խնդրեմ։ Ասեք, խնդրեմ։ Հարցը վերաբերվում է smart locker-ներին ու smart roller-ին։ Ուզում եմ հասկանամ արդյոք այդ smart locker-ները իրանք ավելի նոր, ոնց որ նոր մոդելներն են smart roller-ի ու փոխարինվելու են թե ոչ։ Ոչ, դրանք տարբեր լուծումներ են smart wall-ի հետևում, դա կա պահեստ, հա, եւ կա մարդկային գործոն։ Այսինքն ինքը չի կարող առանց մարդու աշխատի, հա, պետք է մարդը սկանավորում, ճիշտ է, ոչ մեկ երես չես տեսնում այնպես արած, որ սենց իրուն լույսավոր մի հատ բանի մեջ մի հատ ալյոն կա կոնֆետով բերած ստանում ես,
բայց ինքը չի կարող 24 ժամ աշխատի, մարդկային գործոն կա, smart locker-ի տարբերությունն է, որ ինքը լրիվ առանձին, ոնց որ ավտոնոմ աշխատող համակարգ է, որը կուրյերը տանում է բեռը դնում է այդ առանձնացած պահատուփերով, հաճախորդը unique կոդ ունի, որ գալի օգտագործում այդ կոդը հաջորդ անգամ վառվում է անվտանգության ելնելով այդ կոդը դե ամեն անգամ նույնը չի բնականը եւ այդ արկղը բացում է։ Մեր նպատակը smart locker-ների են, որ մենք հիմա արդեն նախ մարզեր ենք սկսել տեղադրել, Գյումրին ավարտեցինք, հիմա Վանաձորն ենք եւ այդպես Հայաստանի մի քիչ չեմ ենք դրել մեծ քաղաքները բոլորում դնելու ենք, ինքը կարողանում է առանձին աշխատի։ Այսինքն մենք այստեղ ոչ թե գնում ենք բացում ենք պահեստ, օֆիս, որ լինենք օգտատերին մոտ, հա, որի դեպքում smart wall-ի դեպքում պարտադիր է, այլ մենք առանց որևիցե բան անելու տանում ենք, տեղադրում ենք այդ համակարգը ինչ-որ մի սուպերմարկետում եւ ինքը արդեն կպնում մեր համակարգում, ասենք, փոխադարձ փոխարինելի չեն, այսինքն այն իր լավ բաներն ունի, այն իր լավ բաներն ունի եւ այդպես smart wall կամ wall-եր են լինելու, բայց locker-ները շատ ավելի շատ։ Խնդրեմ, անեք ասում։ Ես ուրեմն փորձեմ շարունակել, օրինակ մի հատ բանից մի քանի րոպե ունենք, մենք 15 րոպե դեռ ունենք, շատ լավ։ Մեր ուրեմն խոսենք նաև հաճախորդներից եկող այդ ուղիների մասին, պատոկների, իդեաների, ուրեմն այդ իդեան, այդ ինֆորմացիաները, որ գալիս է իրանցից, ինչպես նշեցի, հիմնական մտքերը տեղից է գալիս, դրանցից մեկը smartphone-ում մենք կիրառելու ենք բան, face recognition, այսինքն պատկերացրեք, որ մարդը գալիս է արդեն ոչ թե սկանավորում է իր կոդը, հա, որ բեռը ստանա, այլ գալիս է կանգնում է, իրան sense գնում է, ու բեռը միանգամից բացում է գալիս է։ Էլի feedback է, որը բանի ուղղակի դե մի խնդիր կա, այդտեղ բանի հարցն է, որ ներկայումս այդ դեմքի ճանաչման այդ ծրագրերի շեղումը մի քիչ տոկոսային շատ է։ Այսինքն պատկերացրեք մեր դեպքում դաժե եթե 0.1% սխալ եղավ, այդտեղ կարող է խնդիր լինի, ասենք 1000 հոգուց մեկի բեռը բռնենք ուրիշի նտանք, խնդիր կարող առաջանա։ Դրա համար այնտեղ երկու ձևի identification է պետք անել, բացի սրանից շուտ ինչ-որ մի բան էլ է պետք մուտք անել, որ เป զի բացի դեմքի սկանից, որ เป զի այդ երկու կողմով բռնվի։ Նպատակը էլի այն է, որ այդ ֆանը տանք, պատկերացրեք, եկավ կանգնեց, sense սկանավորվեց ու միանգամից անոնով սկսեց դիմել, իր բանից ելնելով ինչ-որ բաներով դիմեց, բեռը վերցրեց գնաց։ Smart wall-ի մոդելը հիմա հետո մենք հիմա ներկայումս բանի պահեստներով նաև վրացական միջազգային շուկաներ ենք նաև դուրս եկել, այդ մասին է մի քանի բան ասեմ, քանի ժամանակ ունենք, արդեն 2 տարի է Ռուսաստանում ենք Onyx.ru պլատֆորմայի միջոցով, այսինքն ռուսը առնում է Ամերիկայից եւ ստանում է Ռուսաստանում, եւ մի քանի ամիս է բացվել ենք Ուկրաինայում Onyx.com.way պլատֆորմայի միջոցով, որ ուկրաինացին առնում է Amazon-ից, ստանում է Ուկրաինայում։ Դա մեր գլոբալ պրոյեկտներն են, մեր մեծ կարևորությամբ զբաղվում ենք դրանցով, որովհետեւ ստեղ շատ կարևոր է, որ այդ ամեն ինչը ստեղից ենք անում, այսինքն ոչ թե ստեղ նստած, սպորտը ստեղից, IT-ն ստեղից, լոգիստիկ եւ այդ IT լուծումների համադրությունով կարողացել ենք լուծում գտնել, որ ստեղ նստած Ուկրաինայում սերվիս ենք տալի, ուկրաինացին ոչ գիտի, մենք հայ ենք, ոչ չգիտի, ոչի բան չգիտի։ Այդ շատ հետաքրքիր է մեր համար ու կարևորում ենք, որ Հայաստանում ենք կարողանում էս մնանք, ու բոլոր ֆիրման մեր ստարտափը գիտեք, ի սկզբանե հայկական ա եղել ու ստեղ ենք պահում ամեն ինչը։ Խնդրեմ։ Համաձայն դա կապահովի անվտանգությունը, բայց միևնույն ժամանակ մարդուն ավելի հեշտ է այդ բարկոդը սկանավորել, ոչ մի բան չանել, չէ՞։ Ստեղ պիտի նենց անենք, որ ժամանակի իմաստով իրան կարծում ենք, հա, այսինքն
Okay. Դե ժամանակ է մեզ հերնեք հեռախոսելի հանում, անլոկ հանում։ Մեսիջը մեկ էլ չի գալիս։ Հա, ստեղ կարծում ենք ստեղ ուղղակի մի հատ բան կա, ոչ թե 160,000 հոգու դեմ պետք է համատենք, նախ այդ ֆունկցիայից օգտվել համար պարզա յուզերը պետք է մի անգամ իրան նկարի, չէ, մեր սոֆթի միջոցով բան անի, օքեյ տա, ու տենց մարդկանց քանակը էապես քիչ կնի, կարող լինի ոչ թե 160,000, այլ 10,000, պլյուս դրան այդ պահին, որ բեր կարա վերցնի ու մեկի դեմքը մյուսի հետ խառնի ու երկուսն են բեր ունեն այդ մասնաճյուղում, այդտեղ էլ է ոնց որ բան ելնում, ագին քչանում դեպքերը, հա, այդ հարցն է, բայց մի բան էլի պակասում է, էլի, որ մի բան էլ դնենք, բայց շատ հեշտ լինի, էլի, ասկեն կարծում SMS գա ինքը անվտանգ է, բայց միևնույն ժամանակ չենք ուզում յուզերին ծանրաբեռնենք մի հատ, ասենք ինչ որ մի բան արեց, չգիտեմ, մի հատ է կարող է թաչով ինչ որ էկրանին գա մի բան թաչով ասի ինչ որ բան, մի անգամ պատասխանի ենթադրենք ու այտենց իդենտիֆիկացիան անենք եւ բան անենք։ Այ միջայլոց այդ իդենտիֆիկացիայի հետ կապված ոնց որ հասենց վերցնում, կարճ պատմություններ եմ պատմում։ Ուրեմն ընկեր ունեմ, նոր iPhone էր առել, iPhone-ի վրա face recognition-ը դրեց, մյուս ընկերը չսենց ցույց տվեց, բացեց։ Ու սենց երկար մտածում էին երկուսով, թե այդ Apple-ին ոնց են դատի տալու, երկար մտածում էին, արդեն փողերն էին հաշվել, թե ինչքան փողեր են աշխատելու էլ այդ դատից, որտեղ face recognition-ը ոնց կարող ուրիշի դեմքը բացի։ Հիմա ես պատկերացնում, որ մեր մոտ այդպես face recognition անենք ու ուրիշի բեռը տանք, ու այդ ընկերս հանգարցակի լինի։ Հա, բավականին լուրջ տակ ենք տալու, էլի։ Հենց որ իրականում այստեղ այդ խոտանը կա, մենք ամենասկզբից երբ որ սմարթֆոնը սարքում ենք, ընկեր ունենք, ով բավականին լուրջ ընկերությունով աշխատում, եւ լուծումը մեզ տվել էր, անգամ տվել էր լուծում, երբ որ դու գալիս ես, ժպտում ես, հա, այսինքն ինքը զգում է համակարգը, որ դու ժպտացել ես, այդ ժամանակ ես բեռը տալիս է, բայց դա էլ իր թերություններն ունեն, էլի, վատ տրամադրությունով գա, ժպտաց տենց արհեստական։ Այդտեղ ժպիտը նաև ուզում ենք օգտագործենք, էսի արդեն պլանների մեջ է, քանի որ նպատակը այն որ բեռը հանձնելու պահին մարդուն ժպիտ պատկերվենք, դիացեք մի հատ մեծ տաբլո ենք դնում, ասենք այդ ֆոյեում, չէ, ցիտադելի, եւ մարդը եթե ժպտաց, հա, մենք մեզ գրում ենք, որ +1, ասենք, այսօր 157 հոգու ընդհանրենք ժպիտենք, չժպտաց, հիմա չժպտաց, բան չի, բայց այնպես պետք է անենք ժպտավ, ընդհանրենք այդ օրը անցավ, ընդհանրենք 500-ը, մի հատ բոլորին գնում է ինչ-որ մի հատ հետաքրքիր բոնուս։ Կամ էլ ուրիշ բան տանք տեղը, դատարկ տանք։ Հա, ալյոնկան չենք տակ, կնկիսատ կտանք։ Հա, հարցեր եթե չունենք, ունենք հարցեր, խնդրեմ։ Տեսեք, եթե դուք բարկոդը չեք կարող բացեք, բայց թիվը գիտեք, որ մոտենում եք համակարգին, դա ինքը միանում է սենսորներով տեսնում որ մոտեցակ, մի քիչ շատ որ մոտենակ էլի, ու դուք կարող եք ձեռքով մուտք անեք դա։ Application-ը չի բացում, կարող եք բանով բացեք, բրաուզերով սովորական բացեք։ Հա, թե գիտեք, տենց դեպքերը իմ կարծիքով պետք է հասկանանք ինչքան մարդու է դա, ինչքան հաճախ է լինում, եթե հաճախ է լուծում կգտնենք, բայց իմ կարծիքով շատ քիչ դեպք է, չէ՞ որ լինում, որ ինքը ինտերնետի հետ խնդիր կա, մեր մոտ անվճար բնականա Wi-Fi կա, ասենք այդտեղ կարող ենք կպնենք անենք, կամ եթե խնդիր կա, մոտենում ենք այնտեղ աշխատակից ամեն դեպքում ունենք, որտեվ մարդիկ միշտ տասնյակ նոր օգտատեր ունենք ամեն օր որ գալի բեռ ստանում, իրանց պետքա որոշակի ուղղություն ցույց տանք եւ այդ այնտեղ մարդ կա, որը իրան օգնում է, այսինքն ասում ես Պողոսյան Պետրոսն եմ, նայում ենք այդ կոդը իրան տալիս ենք, ինքը անում է։ Իրանք smart wall-ը լրիվ անկախ չի կարող աշխատի։ Օրինակ locker-ը կարա, բայց smart wall-ը ամբողջովին անկախ, որտեղ մենք սպասարկում ենք մինչև 1000 հոգի մի օրում, հա։ Հա, locker-ի մասն է, լինի քարտ, որ այդ քարտով անեց, ասենք պլաստիկ քարտ լինի։ Չէ, ARM կոդը էդի public ինֆորմացիա, ARM կոդը անվտանգ չի։ Հա, հիմա իմ ARM կոդը
5000 հոգի գիտի։ Չէ, դա անվտանգ չի, այդ 6 անիշ թիվը որ տալիս ենք, դա ձեր արմակոդը չի, դա ամեն անգամ գեներացվող մի հատ յունիկ կոդ է, որ օգտագործում եք, ինքը կորում է, հետո ուրիշն է տրվում։ Այտենց բան որ կառնում մենք ավելի շատ գնում ենք այն դիջիտալ լուծումների, էլի պլաստիկ քարտով լուծումը կարծում դա ուղղակի ծանրաբեռնելու ենք մարդուն։ Այտենց խնդիրներ անկեղծ ասած չի գալիս, էլի որ գա, զգանք մեծ խնդիր է, ինչ որ լուծումներ կմտածենք։ Բայց ներկայումս մոռաչի անգամ լսում նման բանի մասին, հուսով ենք շատ չի լինի, հա։ Ունենք հարցեր։ Դեմքը ճանաչելուց հետո այդ երկրորդ ստուգող հարցը, օրինակ չի կարա հետաքրքիր լինի, որ ձեր բազայից ինչ որ իր տվյալներից ինչ որ հարց տակ էլի, օրինակ։ Այո։ Եղել ես մաքսատան, 3 մաքսատան։ Հա։ Հարցնի դու քանի Հա, շատ լավ միտք է, շատ լավ միտք է կար։ Տեսա շատ բան գիտենք, խառնվել մեզնից չի։ Չէ, դիտակի մի քելի ֆան պարունակող բան է, լուծում է, որը լավ բան է ասում։ Լսեք, ինչքան օգուտ եղավ մեզ։ Այսօր հարց է ում շատ բան տվեց, դուք մեզ թե մենք ձեզ։ Ֆիդբեքը շատ էր։ Լավ բան ասեց։ Հա, լավ իդեա է, կապված երկրորդ 10 10%-ը ունենք հարցեր էլի։ Շատ լավ, եթե չունենք, մի քիչ ժամանակից շուտ ավարտենք։ Եղավ, շնորհակալություն ձեզ։ Հա, իհարկե։ Իհարկե։ Մերսի, այս ֆլեշկես հանեմ, հա։ Спасибо вам за это.
as it is. Excellent. We'll get going here in just a second. We're going to let a couple people make it over from some other talks. But just out of curiosity, how many of you are students? Okay, great. How many of you are in security? Anybody? All right. How many are in IT? Perfect. All right. This talk should be at least semi-useful to most of you. We're not going to get into too many technical things, so I'll kind of give you a little bit of background before we get started here, just around another talk I gave earlier. If you have a second to check it out, it kind of goes into what InfoSec is and how offensive security kind of plays into IT as a whole, and then kind of how to get started. If you guys are students and obviously getting ready to get started, there's a whole talk that I gave earlier about trying to get started in InfoSec and why we need that, and some of the things to not let you or deter you from moving into InfoSec, because it's a pretty fun career, honestly. I get to hack things all day long, and I don't have to go to jail, and I don't have to wear orange. It's great. Or I don't know what color you guys wear here in Armenia. No colors, okay. Out of curiosity, does everybody speak English? I'm going to try and go really slow because obviously I'm the American here and you guys speak like 10 languages, so I got a lot of respect for more than one language. Everybody speak English? Anybody not? Okay, perfect. So my name is Tyler Robinson. I'm going to go ahead and get this presentation going. The talk I'm going to give today is on the state of security. Now, when I say the state of security as a whole, I'm really talking about cybersecurity, what we have going on in the world. Basically, everything is interconnected now. There is a phone in probably every one of your hands. Some of you are looking at it, some of you are not. Those all have security implications. It takes a lot to secure those devices, the back-end networks, the servers, the data you use. So you've seen a lot in the news with pipelines getting blown up or ransomed. You see a lot in the news around different hacks, different breaches. All of these things are kind of the state of where we're at in security today. So I'm going to talk just a little bit about that and why that's an interesting dilemma. And then we're going to speak a little bit on how we should be doing better. I'm not going to get into too many of the technical aspects of that, but we'll cover a few. And then really how to get started if you're interested in this kind of stuff, what you can do to move into this space and really make a difference in the world. At the end of the day, we're short almost 500,000 people within inside of the security space. And there's just not enough students, there's not enough people transitioning into this to cover the technologies that we're deploying. Technology is moving very, very fast. Companies are standing up and being sold every day.
and there's no real way for us to keep up with that without people getting into security. So a little bit about me. I'm a hacker by trade, a penetration tester, a red teamer. There's lots of different names and colors associated with what I do. But governments, companies, clients, they pay me to find holes and break into their systems and kind of help them get better, tell them how an attacker might go about doing that. I'm a co-host on a podcast, so if you are trying to get started in this or you're interested in security, Security Weekly has been a 15-year podcast. We've covered pretty much everything for the last 15 years around security. Go check that out. We do a weekly show. In fact, we have 15 different shows on the network, all related to different aspects of application security, enterprise security, pen testing, and red teaming. So there's a lot for just about everybody there. I kind of specialize in ICS and physical, but as a pen tester, as an offensive security person, you really have to know a lot about everything, and it's pretty hard to specialize in a ton of things in the general sense. I'm also a trainer and a speaker at Black Hat, DEF CON. I speak at a lot of conferences, do keynotes. We try and really spread the knowledge that we have and build this community out as best we can. So be sure to reach out if you guys are interested in this, you have any questions. Very, very happy to try and help you and at least provide some guidance. And there's some great people within inside of your guys' community here in Armenia that can really get you guys moving in the right direction if you do need that help. So what's on our agenda today? Like I said, we're really going to start to focus on the state of security. Where are we at today? How can we start looking at the problems that we have? We've kind of come into this cloud SaaS single sign-on environment. Everybody's moving to applications on the internet. We've got tons of security things. We've got blinky boxes for just about everything, firewalls, appliances, but yet we still see breaches with inside the news just about every day. There's a big company that has a lot of money to people doing security, so we're going to talk about kind of why I think that is. And then we're going to kind of cover why security doesn't have to be so expensive. Again, we've got billions and billions of dollars from hundreds of thousands of companies all around trying to secure things. And yet we don't really need to spend as much money as a lot of these places are doing. And I'm going to talk a little on the fundamentals, some of the things that I think will make a difference as you see a lot of the ransomware attacks happening to a lot of these big companies. If many of these companies would have just covered on some of the fundamentals that I'll speak about, they would have been just fine. So we'll cover what those fundamentals mean and kind of why that's an important aspect for this. And then we'll talk about how we're going to do security better, and then getting started and building a community. I think all of these points are the only way that we actually make a difference in this world. And as you've probably started in your IT careers, sometimes you feel like you do the same thing, you don't really make a difference, you're just changing passwords, fixing someone's computer. But really, you're supporting an ecosystem, you're supporting business, the data that lives within inside of the environments and the companies you're helping. All of those things are very important. And the security side of that is even more important because it is what is protecting the end user. It's protecting you, it's protecting your mom, it's protecting your grandma. I'm sure she has Facebook. We all want to make sure that her cat pictures stay on her Facebook account. So welcome to 2021. 2020 was a mess, wasn't it? Yeah. That was horrible. So with the work from home and kind of everybody making a transition back to a work in the office, we're going to see, I believe, a lot more security breaches. We've had people at home, maybe not on secure networks. Their kids have dangerous iPads on the network. They're working with schools. They're sharing laptops, doing homework. So there was probably a great deal of risk involved and introduced into these devices. And so as we come back into the corporate networks, all of that risk and some of that bad hygiene is going to start to play into what the work from home and coming back to work looks like. And so we've got a lot of things happen. We've got ransomware, we've got cyber threat, we've got APT, we've got a lot of breaches. So 2020 was just the start to the mess that I believe for cybersecurity is going to start happening and has already been seen in the news lately with all the ransomware and attacks. So 600% increase in cyber attacks during the COVID period.
It was already pretty bad before we had COVID. We add a pandemic to that, and then we have cybercrime increase because we've got people that are displaced. They don't have jobs. We've had a lot of people working from home, so the risk was introduced. That increased a ton. So let's really talk about where we've come and where we were. Back in the early 80s, we all had terminals, we had mainframes, we had thin clients that would connect to that. We've made a shift, and I think we've come almost full circle now, because from there we all went to some VDIs, we went back to hard desktops, and everything was networked, and we had servers, and then we decided we wanted a virtual on top of our servers, and then we abstracted that, and we all went to a cloud, and now it's, everything is solved because it's all in the cloud. And we've kind of even went one step further than that and abstracted the hardware in the cloud layer. We're starting to do SaaS applications or services like Lambda, right? Like these are things that is a new way of operating, but it is the same challenges. It is the same infrastructure. It has just gotten much, much more complex. And so as we start to talk about that, and we really realize what it means to get to the cloud, we start to understand why we have so many breaches and why security has gotten so complex that people can't seem to do it well. That's why we end up with so many breaches. You're basically putting your data out on someone else's servers, and you're tying a single password now for all of your applications to a SaaS application that then signs you into everything else. So this is a problem, and I believe this is kind of where we're starting to get to. Is the traditional network where we had a firewall and we had border security and we had the one hard outside layer, that is now widely dispersed and put in the hands of other companies that may or may not do a good job, or they may relieve or rely on you to do the configurations for those security things, and you think they're doing the configurations. So this is a problem. I think this is one of the reasons we're in a very interesting time to kind of be there and figure out the security implications and start the security around the cloud. Then you really start to think about the implications of what data gets stored on the cloud. If you think about a CRM, where you have all your customer records, you have all your contacts and clients, you think about the financials, you're using some online financial application, or chat application, Slack, Teams. I'm sure everybody's using those, right? Customer communications, customer names, contracts get shared there. In fact, if you're a development shop, you're probably sharing code there. You're probably sharing files there. So all of these things that may have proprietary code or IP in them, they're all being shared out on the cloud. And they're shared underneath of a usually single sign-on password. So if these companies or your users are not picking great passwords, guess what? All that data, it belongs to me. That's not a good thing. So really, once we gain credentials as an ethical hacker, and if you'd like to kind of understand the difference between a criminal and a hacker, please go check out the other talk I gave. There's a big difference. The hackers were here to help make the world a better place and secure things. It's just a mindset. So the ethical hackers, we're really trying to figure out how to get into these systems, and once we do, it's a really bad day. So, I'll give you a quick little story. I was working with a very, very large company. They are very new, but they're very disruptive. They're well known. And they decided that they weren't going to have an enterprise network. They were going to try and do this whole SaaS and cloud application, everything. No corporate network. And so we were able to try to hack this company. And they thought, being in the cloud, being in SaaS, having all the right things set up, they're very, very secure. They didn't think about where things lived and what happens when you gain that access. And so as we were hacking them, we password sprayed, which is sending guest passwords against all their users. And guess what? They had two-factor authentication, which means you have to have a code on your phone that lets you in. We were able to utilize a phishing page that looked just like their two-factor, and they signed into our fake page, and they then went to a page that looked like their two-factor, and we passed that two-factor number on, and then signed them in for them. We proxied their two-factor. Guess what? We got access to just Slack. Well, you wouldn't think that's a big deal, right? It's just Slack. People just talk on Slack.
From Slack, we were able to gain access to GitHub, to all of their proprietary code for this is a very large company, all their back-end AWS configurations, all their AWS servers, their dev, their prod. We were able to utilize a single piece of access into Slack in order to gain compromise of a whole company. And that is just one example of many, many we've done. And so, again, this comes back to, this is why this is a problem. We have a lot to kind of figure out. Everybody is migrating to the cloud. We have very complex setups, very complex networks, applications. Half the time, they don't even understand how these applications work. You start adding in some Docker configuration, some Kubernetes into that. Really, these developers are just trying to make some of this work. And so at the end of the day, that becomes a security risk because once it's working, no one's really testing. So we have all this technology. You think all of these security companies out in the world were able to put a box in that does some AI and some ML and all of the fancy buzzwords that we have. The information that we have on security, all the protocols, we know how to secure things. This is not new. It's been 4 decades of learning security. The information, you can go out on YouTube. There's 100 training companies that will teach you security. And yet we still have data breaches every single day in the news. And they're not by just little companies. I'm talking every major company. And LinkedIn just had an API scraped, all 700 million of their users enumerated right there through a bad API configuration. So these are things that you would think we'd have this solved in 2021, but we do not. We have a ton of things such as EDR, XDR, all the buzzwords. You can put in whatever buzzword you want there right now. AI, ML, zero trust, all of these things. These are all designed to secure us. And again, still, we are failing at this. Now, I'm not one to really try to spread the fear, uncertainty, and doubt. We don't want to discourage anyone at the current state. But that does mean we have to do better. And a lot of that reliance of us doing better is inspiring you, the next generation, the students in here, the people in IT. This is a community and collaborative effort. We really have to make this journey together. Up until now, there's been very distinct lanes. You've got your developers over on one side. The developers don't really like to talk to the infrastructure guys. They make them do more work. And then you got the security guys over in the corner. They're always the ones causing problems and making you change passwords. They're pretty annoying, I promise. And then you got the offensive people coming in and breaking all your stuff and making you have tons of work and JIRA tickets and code. Those are all things that, everybody's just not collaborating. At the end of the day, we all are on the same team. And in order for the world to start to change and we have to start to see some of this, we really have to make a difference and start changing how we look at security. So again, even with the best hardware, the best appliances, all the best blinky lights, we are not doing a good job. And that's going to come down to people. We're at a place where technology is not the answer. Everybody's trying to create a product. Everybody's trying to go to market. They're going to get the next VC. All of these things are great, and we do need the technology, but the technology is not the answer for security. People are the answer for security. And I think I have an idea around some ways to start to make this a little bit better. And I hope this is what starts to change, but it does require everyone to get involved. First, we do want to kind of address the fact that everybody thinks security is very expensive, right? The reason that all these breaches are happening, the reason that things aren't going right in the world is because they don't have enough budget, they don't have enough people, right? That's really not the case. It is really utilizing what you have to the best of your abilities. With all the tools that are out here, between open source, between the free stuff that is built into Microsoft, the protections that are built in inherently to Windows as things start to move forward, all of these things just take time and effort to configure. So really, does that mean that the problem is everyone is lazy? That may be a little bit of it. We're really just trying to make things work. I think a lot of it is the fact that everyone has a hard job. They've overloaded on work, and they aren't trained, or they're not being invested in as people in order to figure out what these tools should be configured as to have a secure state. And again, that goes back to the collaboration. We really need to understand the business needs of how to make the business money
and enable the business while still securing all the things that the business has to do. If security is causing problems to the extent that the business is not functioning, then really there is no point of the security. And so, again, we go back to there's a ton of ways that you can actually deploy security without having to spend all the money. If you're on a low budget, you're in IT, really taking the time and the effort to understand what is available, what is built in, and what is going to make a difference will go a long ways. And I'll kind of run through these just real quickly. So really the fundamentals is where a lot of this comes down to. The fundamentals such as configurations. Everybody likes to deploy, they think, oh, they got it installed, it takes a lot to get a server up and working, you get a SQL database, you get the connections, and then it's working. So you don't want to touch it. It takes a lot to do configuration, but configuration is where security really starts to come into play. As a pen tester and as someone that breaks things, the scariest environments are the ones that have taken the time to tune and really evaluate the configurations they have deployed. They don't just deploy a box, they spend the time testing that in dev, or they spend time working with the offensive team or the security team to ensure what they're deploying is secure. And then getting back to process and procedure. I'm not much for all the paperwork and the process and procedure. I'm definitely not that type A personality that's got all the paper. We leave that to the paper people. They're really good at that stuff. But process and procedure goes a long ways because it is documented and people have a roadmap to follow. So you can't also discount the processes and procedures that need to be put in place. Documentation is very important. Processes are very important. And as you start to do those things, you start to understand that those things drive the configurations that drive the departments that brings the collaboration together. So don't discount the process and procedures either. And again, getting back to fundamentals. Configuring Active Directory, making sure you're utilizing the tools and testing those things. Firewalls, GPOs. Try not to get stuck, as some of you start to move into the security space in IT, try not to get stuck around all the hype over IOCs and what the latest APT is doing. At the end of the day, if you're getting your configurations right, you're doing good fundamentals, and you're doing detections based on behavior rather than IOCs, you're going to have a much better time finding an attacker or finding someone like me testing your network. Because I promise I'll find a way around your IOC, and I can change my tactic on the fly pretty easily. So behavior is one of those things you want to do instead of the IOCs or signatures. And then user management and training. We cannot discount the core fundamentals that need to be instilled within inside of every IT or person within inside of a technical area. There is a lot of people within inside of HR or financials that have access to very sensitive data. We have to provide them with training. Their job is to figure out the accounting or to hire people. Their job is not to understand security. And so we really have to make sure that we're offering them the ability and the training that's appropriate. And we can't just expect them to know what security is and know how to secure themselves. And so that training is really important. Really pouring back and investing inside people is where you're going to have the best return on investment. And one more point. You can't expect your users to always win either. Again, I will always find a way to phish and gain access to your network. That's not a very fair test for users. So if you're at a corporation or you have a security team and they're punishing people for phishing, I would really ask them and have an open conversation with them around what is the role and responsibility of the end user, and then have technology gaps fill what the awareness of the user or the capability of the user is if they can't identify that phish or they can't click. Again, I promise if I send out a spreadsheet that says 2020 bonuses or firing list, every single person opens that every single time. That's pretty simple. So we can't expect people to not have human nature, not have the psychology to do those things. We need technology gaps to fill in and cover their backs when they make a mistake. They're not security experts. They shouldn't know how to look at a header in an email. So let's make sure that we are protecting them and we're not punishing users for things that is not their job. So some of the things I was talking about that are the fundamentals.
Again, process and procedure. That's the boring stuff. That's not really stuff I like to do, but again, we got people that should do that, and you should never discount that process and procedures. Really knowing how your organization is structured, where data lives, having good documentation around that, and ensuring that you have things mapped out if there's a breach. Tabletops are a great way to not have to spend a ton of money, get different groups to collaborate between each other, and start to think and work out what happens if we have a data breach. If we were to be ransomware or someone was to break in, what's our procedure? You get the developers involved, you get the infrastructure team involved, you get the network involved. All of these teams should be talking, and if you can do it in a fun way where these groups start to interact, that collaborative nature goes on and carries on for sometimes years. Those relationships, sometimes everyone's busy. There's no time for people to talk and interact, and utilizing things like tabletops will start to go a long way for security. Once you establish that relationship, or you at least are able to talk to them, you may see a fish and you can call them or email them, hey, remember that tabletop we did? I seen something that looked kind of weird, and that opens that dialogue between different organization and departments. So make sure you're just doing good practices. This comes down to making sure you're separating your admin accounts and not using the same users. A lot of this talk was actually in one that I gave for the fundamentals, anyway, the next 2 or 3 slides, was in a talk I gave for Sci-Hub Armenia back in March, I believe. And go check that out. That goes into the top 10 ways to secure your network for free. And I cover in much greater detail all the different things that you can kind of go back and do as an organization for free that really adds a ton of difficulty to an attacker. Two-factor all the things. Make sure anything external's got two-factor, like I was saying. There's ways to bypass these things, but you need to have layers of defense and have that defense in depth. Otherwise, if I can bypass one layer and I'm in, that's a bad day for everybody. Host-based firewalls, great idea. Logging and SIMs, these are all just fundamentals. Again, this was some talks I was giving earlier. The attack surface reduction rules. Please go back and look at some of these fundamentals. They're very important, very easy to deploy and do. But they do add a ton to the security of your network. Yeah, there's blocking macros. Sorry, there was a couple more slides in here. But these are all the things that we went through on that, in vulnerability management. But it really comes down to one of the things that we know that there's a problem. The state of security today is not great. We've already talked about that. We know that there is technology to address the technology pieces. That hasn't fixed the problem. We know we've deployed and made more complex networks, and we've got more availability of information and technical people available. That hasn't fixed the problem. So this means that we really do have a people problem. We need to be investing in the education, in the training, and we really need to be pouring into individuals within inside of organizations. And if you're an organization owner or you're doing a startup, or you're just getting into IT, remember as you move up, the first thing and the best thing you can do is build relationships and invest in people. By doing some of that, you're really able to fundamentally change the mindset and the culture of a company. Without culture change, a company is not going to be secure. There are going to be companies that aren't going to buy into this. Okay? Those are the companies that are getting breached. Those are the companies that don't retain talent. So if you're in one of those companies, try and change it first. Change it from the inside out. Sometimes it only takes one person. Really investing in people that are around you, getting your mindset to a place that is security focused and collaborative, and then start to invest back into that. There's a great quote by Warren Buffett, one of my favorites. It says, "Someone is sitting in the shade today because someone planted a tree long ago." This, I can tell you, has rung true for me for over 2 decades. Some of the little seeds that I've planted, some of the little investments that I've put into people, or time I've spent doing very little things have paid off over 2 decades. Some of the people that I've only talked to 2 or 3 times and I just offered a little bit of advice just out of nowhere, they've went on to run very large companies and are very, very successful. So really making sure that you're taking the time to establish relationships as you go. I know we're all in IT. We're not really people, right? We don't like people. That's why we sit behind computers. But take the time to learn how to like people.
That's where you will grow if you want to have a bigger salary. That's where you're going to get a bigger salary when you can communicate and talk to people very respectfully. You understand business. You will go much further and you'll be a bigger asset to any company you go to. That's a very transferable skill as you move forward. So a better way to do security. How do we do this? Again, we've already talked about the investing in people and the collaboration. Collaboration is truly the piece that has been missing. We, as a IT, InfoSec, just a technology group, we have our little groups. We are not very good at collaborating. We keep some of our secrets. We have our special sauce. We know things. Sometimes we're just too busy to share. Sometimes we don't even like to talk to people. Without that collaboration and that knowledge sharing, like I said, we're 500,000 people short in the InfoSec community. We have no ability to scale and transfer that knowledge onto the next generation. We have a problem with time. It's taken a lot of us 20 plus years to get to this point where, we came up from a help desk, we learned some of that and went to sysadmin. We were given a chance, now we're a network admin, and then we moved into maybe security, and then we went into offensive security. Right? Like, that takes 20 years. We don't have 20 years anymore because of the speed of technology and because of how big we're scaling. We have to solve this in a different way. And that means a lot around mentorship, and that means a lot around helping guide and pour back into people. Remove the ego. This is one of the big things you'll see in the offensive security space, and if any of you IT or developers have dealt with the offensive security people that have a big ego, I'm very sorry. Most of us do not. We really do try and help. We want to help everybody. We are not any better than anybody else, all the way down to the help desk. There's very hard work going on. But that is a legitimate problem with inside the offensive security space and the InfoSec. Just remove the ego. That goes a long way to help build relationships, to mentor down, and to just be a general good human being. Make sure you don't gatekeep or knowledge keep. Don't hold back knowledge just because you're scared that someone's going to take your job. I promise, anytime that you share and provide knowledge and pour back, it will always pay off in the end. There may be short-term consequences, and not all people are good, unfortunately. But that will always come back, and people will remember the fact that you didn't have an ego, you were open, and you shared the knowledge, and you poured back into them. That may be 10 years from now, but guess what? It always comes back. Be a good human being. And then be very clear on your communication. Again, I said that's one of the best skills you can learn, is really how to communicate with people, how a business operates, and really being able to speak to individuals. If you're speaking to a developer, you can speak their language. You can communicate with them and understand them. If you're speaking to an executive, you're going to change how you speak. So learning that communication and learning the dialogue and being able to articulate what is important to each one of these groups becomes very important. So now you're thinking, all right, InfoSec sounds kind of cool. Maybe I should get started in InfoSec. That's, like I said, we're short. I'm trying to inspire you to come forward and start to help this security problem and make the world a better place. So how do you get started? Well, we do have to find a shortcut for you. And I don't say that I have all the answers to that, because it does take a ton of time and a ton of learning. There's a massive amount of understanding to get into InfoSec. You have to understand the protocols, the underlying technologies, the hardware, basic networking. You've got to understand the different integrations of how development works and how protocols talk to each other. So all of those things, you really have to know just about everything, because in order to break it, you fundamentally have to understand how it works and be able to stand that up. There's no good way around that. So I really encourage you to start finding good people to help mentor you so they can provide shortcuts. There's a lot of ways to spend and waste a ton of time in InfoSec, and there's a few shortcuts you can take. Now, with that, there's a problem with that, because this generation is a little bit more around the instant gratification. We've all grown up and you press play on Netflix, you expect that there's no buffering. We used to have to wait for like one-page images to load on dial-up. So there's an instant gratification piece there that you really kind of have to understand. It's going to take some time. You can't just hop into InfoSec and know everything you need to know in 3 months.
This is a process. You're always going to be continually growing. I mean, I've been doing this 20 years. I'm still learning, and that's an everyday thing. So it's very important to learn how to learn and be very patient with yourself because it's going to take some time. But I do need you to do it faster than 20 years. Reach out, follow a lot of the good InfoSec people. There's great InfoSec people out there on Twitter that are doing amazing blogs. There's Twitch, YouTube channels. All of these people are teaching for free. The community in the InfoSec is very open. We're all about providing that information, and there's almost an overwhelming number of pieces of resources for you to utilize. So find a good mentor that can point you to good, solid advice and good, solid learning and training equipment, and have them help you out. There is always the traditions of getting a degree or doing certificate training. There is advantages and disadvantages to that. I would never discourage any of you from going to university. That's great to get a degree. I'm going to tell you right now, you do not have to go to university in order to be with Inside InfoSec. I don't have a degree. I've been very successful without it. However, it does have some limitations. There's jobs that require degrees, and they're starting to catch up. There are things you can learn in university, such as communication, technical writing, fundamentals of how a business works. Those are all things I highly encourage you to take. If you're in classes already and you're doing a degree, definitely focus on the things that are going to make you better at your job. Don't just go do your IT route and get out and have a piece of paper. That's going to get you an interview, and that will help, which is what usually a degree and certificates are for. They will get you established enough that you have a resume in order to get that first interview and start to build your historic or your career experience. But again, you don't have to, but don't get discouraged from doing it either. And the last fundamental part, I believe, for how we start to solve some of this problem, I've alluded to some of this, and really investing in people and collaborating. But one of the key missing pieces that the collaboration kind of brings together, and I'm starting to see here in Armenia, there's some amazing things happening as far as building a community. What is a community first? Community is just people that can come together and enjoy talking about a topic or a passion that they have. With inside of IT, with inside of InfoSec, with inside of offensive space, you must be passionate. You must love what you do. You must love this stuff. I assume most of you go home from work and either you're playing a game, you're building a computer, you're hacking on some code. Like, this is just what you like to do. So it's not as much of work. So really being passionate is the first part of that. Bringing together more people so that you have the energy and the passion to help drive each other and start to collaborate. That's where community starts to become important. As InfoSec people, as IT people, as developers, that community and those relationships and the tight-knit, open communication and knowledge sharing, that's when you start to change a country. That's when you start to change a company. That's when you can really start to affect your friends that are around you. Maybe they're in a job they don't like. Maybe they work down at the ice cream shop. Where's my boy? He's out there. Yeah, Chris told me that when he started here, he started an ice cream shop. You find people that are passionate and you have a community that starts to push you and you can show people and knowledge share. You can change an entire life of someone and even a family tree by providing them information and changing their direction and career. That's really hard to scale individually, which is why we must have a community. You guys have a great community established here. I really encourage you guys to begin pouring into that. As part of a community, that really means you have to give more than you're taking. And if you're very new to this, you can give something as simple as helping set up the projector or the jump drives and making folders. Like, there's very simple things you can do. You don't have to be highly technical or know everything. Helping the community is just that. Help. Get started and do it. You run into the scalability issue when you're mentoring. As you guys start to move up, or whoever you're starting to mentor as you start to go up your career path, you will realize that more things demand more time. You're very, very limited on time. My schedule currently is literally booked out all day, all night, 7 days a week.
There's very little time to mentor there, but I still think it's very important. So there's a scale issue with mentoring. And this is where the community and doing things that, like these events and conferences, where things are recorded, they're able to be shared, they're able to be passed on. Those are things that are important. Again, this comes back to community. We can't scale this doing this individually, otherwise you'll burn out. The more you move up, the less time you have. But you're more of an expert and you have more knowledge and experience to share, which is very important to the next people coming up. Really making sure you have the right attitude. All of us as a community need to be very, very careful that we don't let any kind of negativity or cliques or groups start to establish. Be very open to anybody within inside of your community, anybody that is active or wants to know or learn. Those are very good things to kind of promote. There are a lot of people that don't like to let people into their groups. They don't like to provide knowledge and share. Change that attitude. That's how we start to build a bigger, more diverse community. That's very important. And then let's just be good humans. Empathy goes a very, very long way as you're talking to a company that you've broken into, or you're trying to help solve someone's computer problem and they're very frustrated with you. Really try and empathize and understand that at the end of the day, we're all humans. We all have history, we all have life, things that have happened. We need to understand and be very sympathetic and empathetic to everybody's unique road that they're on. Everyone's at a different stage in life, and there's always bad days. If we provide some of that empathy and we really start to be good humans around some of that, that's when we have better atmospheres. We have better community. We don't have a lot of the negativity that you see on the internet. That's not for this. InfoSec needs to change that. Armenia, I want you guys to do better than we're doing in America as you build your community and really start to be very tight-knit and bonded. And then as you start to grow and move up, make sure that you're inspiring other people. It takes a lot to maintain the energy and the passion to always drive forward, to always learn something, to always give back. Make sure that you're providing that inspiration back to people around you. And again, that's just going back to being a generally good person, providing energy, and making sure that you're doing the right thing no matter where you're at. So with that, these are the kind of the states of security. This is some of the problems that we've seen and how to fix them. And really, I want to inspire each one of you. Armenia has been amazing to see what you guys are doing here. The community, the tight-knit country that you guys have bonded together after your guys' revolution, that was fantastic to see some of the changes. This is very, very fertile ground. You have an opportunity to do a lot of things here. It takes a lot to kind of get things going in America. We're very established. There's very specific things set up. I think this is a great proving ground, a great experiment that can happen if you guys all come together and start to do InfoSec, start to do security, start to do being general community better, and start to collaborate. I think that's how we start to change the world. And that all begins with you right here and making sure you're doing what you need to do for each other. With that, thank you very much. Does anybody have any questions? For questions, please use microphones on this side, but not take them. Audience. You start? Hi, thanks for... I can repeat the question for you. Okay, thank you for the presentation. You just mentioned tabletop. I'm not sure what it is. Can you elaborate? Yeah, so tabletop. This is one of the great ways to begin collaborating. When I say tabletop can be anything. It doesn't even have to be security. Tabletop's where you bring a group of people together and you entertain an idea or a scenario, and you play the scenario all the way through with all of the people and what's going to happen, piece by piece. So say for something like a data breach.
we would do a tabletop where we say, we got an email in, we got a data breach, and we're doing all this on, in a meeting room or on a projector or a shared video. And we say, okay, what's the first thing that's going to happen? We got an alert, there was a phish, what is the response? So you start to walk through the asset owners. Who's going to send the email? Who's going to try and quarantine and look for things? So you bring in the security team. Maybe you have the desktop and infrastructure team. They're looking at the hardware. They're trying to find indicators. Then you bring in the CEO and the executive. I highly recommend that you bring the executives with inside of the conversation. What is going to be our media response? How are we going to present this to the media? At what point are we? Then you bring in the lawyers. What are we obligated to report as part of this data breach? And you walk through these very, very extensive scenarios so that when something in real life happens, you've already kind of done some of the harder steps of communication. And you find those gaps. Like, we have no idea. We don't have a process for releasing a breach report. We don't know who we need to respond to. In fact, we don't even know who is supposed to respond to that first phishing email. That's not really anybody's current role or responsibility. So you start to build out those processes and you walk through the scenarios and you very quickly understand where those gaps can come in. And you can be very, very elaborate, all the way down to, all right, our antivirus was able to detect this. Do we need to do incident response in case it missed anything? So you can start to step through each individual pieces of a scenario and walk through that tabletop. So they call it a tabletop exercise because you remember watching some of the war games where they were sliding tanks across, and you're doing like Risk, the game where you're putting pieces in place and playing the scenario out. That's a tabletop. Does anybody else have any questions? Man, I actually finished early. I blew through a few of those slides. Hello. I wanted to ask, how effective are the password management applications? Something that you always see advertised, and for developers who deal with a lot of information and a lot of passwords, will it be useful? So the question is, how useful are password managers in today's solutions? A lot of developers are having to use password managers. A lot of companies are developing or adopting password managers. How effective are they? Password managers, depending on their configuration, are a great idea. Now, that being said, we go back to one of my points earlier, configuration matters. The password protecting your password database or application is very important. Some of the password managers are very extensive, where you have the ability to check in and check out credentials, and they're not even giving you the password. They're very good. However, those password managers are a single point of failure as well. So the configuration of those password managers that are storing all the secret keys, those are very important. Make sure you've got a really good long password that's not reused anywhere else for anything else, very, very long, and that it has two-factor authentication, so you have that second factor, because oftentimes people will forget that really long password. It'll be on a sticky note on their computer, or it'll be on a text file somewhere to remember, or it gets put up in Slack in chat messages. That's happened. So yeah, the password managers, I believe it is better to have a good password manager, but again, make sure you're doing an appropriate job of getting the fundamentals right and securing that appropriately, as well as utilizing those passwords where they should be used. A very, very long password is not very effective if I can pull that password out of memory. We can dump passwords right out of memory from LSAS. There's many tools to do that, many techniques to do that. So I can see your 46-character password as easily as I can see your 5-character password. Long passwords are still important, but endpoint is also important, making sure you're securing those endpoint and you're having separate admin workstations, because those layers of defense, that defense in depth, has to be a thing. If I can get to the passwords, if I can get to LSAS, that means one of your layers failed and you didn't do an appropriate job of locking down and securing that local workstation or configuration. Does that answer your question? Perfect. Yes? Staying on the same subject, what is the most efficient, effective or safest way to actually share a password with a colleague or a client and back and forth? That's a great question. Yeah. Yeah, so the question is along those same lines around password managers and adopting passwords and good password processes and procedures.
what's the most effective way and secure way to share a password with a colleague or a client or as part of an application? I'm going to say there's not a great or easy solution to that. One of the best things I can say is ensure that you're utilizing secure communications, which is separate from your day-to-day communications. It's often good to use some form of encryption. PGP is a great way. If you're having to email something, you can PGP encrypt something, but then you run into a problem, then you got to share certificates or you share the PGP password. So doing things out of band, having multiple communication channels, so you can send an email that's encrypted and then ensure that you send a Signal message or a Telegram message to them with the password for the email or the zip file. So you're having almost two forms of communication. Password sharing is a very difficult problem. There's a lot of password managers that allow you to share the access or a one-time token, which then allows them to utilize that token and sign in, or to not reveal the password and it passes it in an encrypted form. Those are all options as well. But just make sure that you're thinking about how an attacker might gain access to that password. Again, oftentimes I'll see a lot of companies send an email and they'll say, here's the zip file, I'll email you with the password in just a minute. Well, as an attacker, if I get access to your email, I have access to both of those emails in the same place. Now that password didn't do anything at all. So just thinking through the logic flow and making sure you're trying to adopt secure practices as you're doing it. Did that cover it for you? Again, let me know when you figure out how to do that, because there's probably a lot of money inside that solution. Anybody else have any questions? Yes. Oh, my favorite guy in the world. He's got a loud voice. I don't know if he needs it. So my question would be... I told you he was loud. My question would be... Should I go there? No, all good? Just turn it on. A whole room of IT folks, and we're having microphones. Oh, there we go. Yeah, microphones and printers, they never work. They're always. My question would be, how would you build a mentorship community in InfoSec? As in, you have people who want knowledge, and you have fewer people who have the knowledge, and now you want to pass that knowledge, so, people die, and you want to keep that knowledge ongoing. So how would you do that in more practical ways? So in more practical ways. The question was, how would you practically go about building a security community or a community in general? So one of the core functions and the practical ways to start to do that is really find little groups. You don't want to make inclusive groups, but finding good times to gather with people that you like to hang out with and start to do those, but also find ways to incorporate new people into that. So things like once a week, hacker meetups or tutorials where you guys get together. Sci-Hub Armenia, show up to the webinars, get on a chat together, maybe do a watching of one of the webinars together. Finding little ways to always be building relationships, always be talking and integrating. And then each one of those little groups really needs to start to find ways and events or opportunities to then mix between other groups. That's one of the ways you end up with very separate groups, is by just having them and not mixing them. So ensuring that you have those groups mixing, regularly meeting, making sure that if you're one of the participants and you're trying to mentor, make sure you're bringing people to it, making sure you're showing up regularly. Don't just come once and then stop. So consistency is very important. And then, again, mentor, just find people to talk to and find ways to record your information, whether that's a blog, whether that's notes, whether that's a Twitch stream or recording what you're doing, so that you don't have to repeat the same thing every time. It's great to have to teach someone, but we can only scale so much if we're not recording and scaling by teaching and passing that information on outside of that. Yes? Don't switch off after the Meg, a related question is that of vetting. What practices do you recommend for vetting and making sure you don't get the wrong people into the wrong circles? Absolutely. So the question is, what is the vetting process, or how do you weed out people that you don't want inside your community? The first thing I'll really say is try not to exclude anybody.
there are people that are very negative. There are people that have unique situations in life where they've come up, they may not have an understanding of how to be a good human being. So first, inspire them to be better by you always being better. And then making sure that you're calling them to be higher. You don't have to do that publicly, you don't have to shame, but really making sure that we're privately pulling people aside and say, hey, we can do better than this, we are better than this. Ensuring that you're trying to develop them and bring them, everyone's starting at a different stage in their life. So really having that empathy and that sympathy to know that not everyone is you, not everybody's at your spot. So really make sure you try to mentor them up and provide some of that sympathy and empathy. But there will be negative people within the community. At certain points, you do have to make decisions to give them as many opportunities to move forward and to develop themselves. But you also have to not allow negative behavior or bad behavior to continue unpunished. So whether you deal with that by excluding them from a certain event, or not just pushing them out of the group because they may need the support, but really finding a limited time in which they're able to interact or not interact with the rest of the group, because you do not want that negativity within inside of your community. Go ahead. Did you try to create your own encryption algorithm? Would I try and create? Nope. Self-rolled encryption is very dangerous because it has taken. Most of the encryption algorithms out there have been developed over many decades, and they've been proven. So the thing with encryption is the time in which it is being broken, and the computers which are going after and trying to break those encryptions have long-standing math behind them in which they can start to chew through those. You can try to do your own thing. I would say I'd be very careful in how you roll that because we always find a way to break most people's encryption that have been rolled themselves. There's a reason that elliptical curve and all of these math haven't been broken or have been broken over time. Computers are getting better, and encryption the math has to match up with how much time that takes computationally to start to break. Again, we can elaborate more on that one later if you want to chat about some experience. And with that, I believe my time's up, so I gotta be respectful of the next speaker and move on. Thank you very much.
Да, я работаю проверки. Подожди несколько минут, что сейчас только-только где-то закончилось. Мгм. Будешь приходить. Где разработчики? Вообще. Ну, давай еще подождем чуть-чуть. Да? У меня запас по времени тоже есть. Да уж. Час. Чего? Ну, это час. Час это очень много. Ну, можем. На русском не можешь? На русском. Подождем еще несколько минут, пока люди придут. А это общая тема такая. Да. Я специально брал вообще прям совсем поверхностно. В общем, всем привет. Я буду говорить на такую немного странную, но при этом очень важную, хотя и совершенно неизмеримую вещь, как счастье разработчиков. Вообще, я на счастье строю любой подход к управлению командой. Ну, ладно, представлю для начала. Меня зовут Федя Борщев. Я руковожу айтишными командами уже больше 15 лет. Начинал с небольшого регионального аутсорса, успел поработать в студии Артемия Лебедева, это самая известная дизайн-студия России. Сейчас консультирую больших ребят о том, как настраивать инженерные процессы и производство. Вообще к подходу и к понятию счастья я пришел, наверное, лет 7 назад. Я тогда работал в небольшой студии, и мне нужно было сделать проект. Проект был странный. Нужно было его доделать. Там была очень маленькая команда. Нужно было за полгода доделать сайт одного известного отечественного медиа. А команда была странной тем, что она состояла из 3 человек. И при этом нормально из них работал только один. Второй жил в Штатах, и у меня вообще не было возможности с ним нормально поговорить. А третий был в Москве, но был занят совершенно другими проектами, потому что это аутсорс и все дела. И в то же время я общался с другой командой, которая была гораздо больше. Это была команда другого отечественного медиа. От моего она отличалась тем, что она была инхаусной. Она была большая, люди работали только там и получали зарплату только за этот проект. Причем она была реально большая, она была раза в 3, наверное, больше. И там был даже бизнес-аналитик, который серьезно писал большие задачи о том, как там это все нужно делать. Ну вот, я свой проект в итоге запустил за эти полгода и как-то разговаривал с руководителем вот этой второй команды, и он пожаловался, что они за полгода не запустили вообще ничего.
Типа они что-то там, какие-то спецпроекты запускали, какие-то багфиксы катили. Но вот такого, что что-то серьезное, чем можно похвастаться, у них не было. Я, конечно, начал разбираться, мне стало очень интересно. Я подумал, что в первую очередь, наверное, техдолг. Типа большой проект, накопленный код, все такое. Но, увы, у нас код был еще хуже, чем у них. И тогда я решил, что дело в людях. И действительно, ребята из второй команды, когда говорили о работе, они говорили о работе как о походе к стоматологу. Ты говоришь об этом спокойно. Я иду к стоматологу, да. Наверное, надеюсь, у меня там ничего такого нового нет, ничего мне сверлить не будут. Ты никогда не будешь при этом улыбаться. Ты просто туда пойдешь, просто нейтрально об этом скажешь. А мои ребята, наоборот, говорили о работе с улыбкой. У них горели глаза, они гордились тем, что они сделали, они хотели сделать еще с этим же проектом, с этим же клиентом, все что угодно еще. То есть они реально были счастливы. И тогда же мне на глаза попалась прекрасная книга известного мирового психолога Михаила Чиксент-Михай, которая называется «Поток». Скажите, пожалуйста, кто-нибудь из вас знаком с потоком как психологическим состоянием? Поднимите руку, пожалуйста. Отлично, примерно половина. А из тех, кто знаком, скажите, пожалуйста, а кто вот за прошлую неделю работал в этом потоковом состоянии? Отлично. 2 людей на всю аудиторию. Я надеюсь, что своим рассказом я помогу вам сделать так, чтобы вы работали в потоке больше, и вы, и ваша команда. Для тех, кто ни разу не поднимал руки, расскажу немного про поток. Поток – это состояние погруженности в работу. Такое, когда мы фокусируемся только на ней, нам ничего больше не интересно. Мы забываем поесть, забываем попить, забываем о том, что вокруг происходит. И при этом нас прет. К примеру, когда я пишу код в потоке, меня прет звук клавиш, который я нажимаю. Я себе даже специально купил механическую клавиатуру, чтобы это лучше чувствовать. Но вообще поток – это деятельность не только программирования, это может быть что угодно. К примеру, сложные игры, вроде шахмат, к примеру, игра музыки или концерты, к примеру, танцы. Публичное выступление, кстати, это тоже поток, и я сейчас, в общем-то, наслаждаюсь, и я сейчас счастлив, потому что я занимаюсь потоковой деятельностью. А вообще Чиксент-Михай говорит, что поток – это чуть ли не смысл жизни. Типа человек в потоке счастлив, и задача человека – это как можно большую часть жизни провести в потоке. Я вообще в такие дебри не полезу. Для меня поток – это инструмент повышения эффективности разработки. Потому что я точно знаю, что когда ребята находятся в потоке, они пишут код лучше, они пишут код быстрее, и с ними просто приятнее работать. Вообще, если из книги выкинуть историю про смысл жизни, то для того, чтобы чаще входить в поток, на самом деле нужно всего 2 вещи. Первое, нужно чувствовать обратную связь, фидбэк-луп, чувствовать результат. А второе, понятно, нужно фокусироваться. То есть, если у вас кто-то будет стоять за спиной и дергать вас за плечо, то наверняка вы фокусироваться не сможете, в поток вы не войдете. И сегодня я об этом хочу поговорить. И начну с того, как показывать программистам, как давать программистам почувствовать результат. Секунду. Вот это конвейер. Представьте, что вы работаете на таком конвейере, скажем, на каком-нибудь автомобильном заводе. И ваша работа состоит в том, чтобы соединять 4 каких-нибудь проводка под капотом. К вам приехала машина, вы соединили 4 проводка. К вам приехала следующая машина, вы соединили следующие 4 проводка. Что вы вечером могли бы рассказать о такой работе, сидя в баре? Наверное, то, что вы соединили 2000 проводков. Кажется, это не то, чем можно гордиться, и скорее вы друзьям будете рассказывать о том, какая у вас зарплата стабильная и коллектив хороший. Такое себе. А теперь представьте, что вы точно такой же механик, который точно так же работает с машинами, но в команде Формулы-1.
Ваша работа, не знаю, закручивать одну гайку на колесе. Но когда к вам приезжает эта машина, вы ее видите, вы ее чувствуете, на вас смотрят люди, машина красная, вы выбегаете, машина от вас уезжает там через сколько, 20 секунд, вы чувствуете, что вы влияете на результат, потому что вот эта машина приехала на первое место. Если бы вы там медленнее закрутили бы гайку, было бы второе место. Если бы не закрутили совсем, нам вообще могла не доехать. То есть вы в потоке, вас прет, вы можете этим гордиться и можете об этом рассказывать. Но, к сожалению, в большинстве коллективов программистов работа все же выглядит больше похожа на конвейер. То есть примерно вот так. Ты сидишь с утра, тебе пришла тасочка, ты ее закрыл, закрываешь следующую тасочку. Хоть еще одна тасочка, закрыл, еще одна закрыл. И ты не знаешь вообще, что происходит, и ты чувствуешь себя тем самым рабочим на конвейере, который просто соединяет проводки. Ну не будешь же ты друзьям в баре рассказывать, сколько ты тасочек в жире закрыл. Для того, чтобы у ребят такого чувства не было, принято с ними делиться бизнес-результатами. Когда ставите задачу программистам, уделите время не тому, что там надо сделать, не пишите подробное ТЗ, а пошарьте с ними бизнес-метрики. Расскажите о том, для чего вы это делаете, какие вы деньги хотите заработать. Расскажите, как вы будете измерять успех. Даже если вы не можете ничего по этому поводу рассказать, расскажите хотя бы про пользователей, которые будут этим пользоваться. Это скриншот из GitHub, где материалы, где мы сделали классную штуку, мы приводили в порядок рынок DIY в Москве, мы делали так, что маленькие продавцы стройматериалов, строительных рынков могут работать с крупными заказчиками по безналу. И у нас был робот, который распределял между ними заказы, прямо между точками на рынке. И каждый раз, когда мы что-то меняли в этом роботе, это был наш главный алгоритм, мы всегда в любую задачу прикладывали вот такие скриншоты, где видно, как робот изменил поведение, что стало лучше. Ребята очень любили эти задачи, потому что они всегда чувствовали результат. Но, повторюсь, даже если вы не можете вот так показывать метрики, покажите хоть что-нибудь, что с этой задачей стало в итоге на проводе. Хотя бы, не знаю, количество людей, которые на кнопку нажали. Людям будет очень приятно. Это занимает совершенно немного времени. Вторая вещь, которая отделяет программистов от ощущения результата, это тот же самый конвейер, который выглядит примерно вот так. Как это начинается? Начинает стартап разработку. Там заходят ребята, не знаю, на HeadHunter, видят, ого, сколько у программистов специализаций. Да, нам надо все. Вот они тут есть, бэкэндеры, фронтендеры, мобильщики, QA. Вот нам все, еще 2 бизнес-аналитиков сверху давайте посадим, чтобы у нас все было серьезно. И в итоге получается, что ребята, скажем, бэкэндеры, которому пришла таска, который там 90% бэкэнда, 10% фронтенда, чувак ее пилил целую неделю, а потом еще 2 недели ждет, пока ему там фронтендер из какой-нибудь другой гильдии или другой команды там что-то допилит. И, ну, конечно, к моменту, когда это все допилится, ну, не будет у ребят ощущения того, что они влияют на бизнес, будет ощущение того, что они просто часть конвейера. И это совершенно неправильно, потому что большинство хороших разработчиков, которых я знаю, они фуллстеки. Я не знаю ни одного бэкэндера, который не мог бы себе нормально сверстать резюме. Или не знаю ни одного фронтендера, который не мог бы это свое резюме куда-нибудь выложить, добавить немножко динамики. Все программисты всегда интересуются смежными технологиями. И в большинстве задач, которые мы им ставим, на самом деле перекос всегда в одну сторону. Много бэкэнда, мало фронтенда. Много фронтенда, мало бэкэнда. Если разрешить ребятам друг друга обучать, интересоваться смежными технологиями и это поощрять, то они будут гораздо ближе к результату, потому что у них будет ощущение, что один человек может взять и закрыть целую таску. Это очень приятное ощущение, поверьте мне. Ну и третья вещь, которая отделяет программистов от ощущения результата, это до сих пор во многих командах это есть, релизные поезда. Чем они обусловлены, неизвестно. То ли у ребят там, не знаю, QA какие-то строгие, то ли там проблемы с автотестами. Но выглядит это так, что ты запилил фичу, даже если ты один фуллстек, и все равно ты ее запилил во вторник, а релиз у тебя в следующий понедельник. И ты сидишь и неделю ждешь, пока этот релиз соберут, пока этот релиз накатят, а потом там что-то в деплое сломалось. Ой, мы еще недельку подождем, потому что мы не можем после среды релизиться. И это, конечно, ужасно. И здесь я могу сказать только то, что на технических конференциях не зря говорят об инженерных практиках.
потому что на самом деле непрерывно и быстро доставлять код на прод – это только верхушка айсберга. На самом деле там внутри нужно хорошее тестирование, нужны хорошие линтеры, нужен правильно настроенный деплой, кластер, Kubernetes и все остальное. Поэтому последняя моя рекомендация, если говорить про то, как приближать программистов к результату, это нужно адаптировать, все-таки нужно следить за современными тенденциями и делать так, чтобы команда могла релизиться хоть по 100 раз в день. И это супер важный KPI, потому что без этого программисты отдаляются от результата. И это мало того, что не позволяет им чувствовать себя полезными, но это еще и работа просто неэффективная. Если подводить итоги, для того, чтобы программисты чувствовали результат, есть 3 составляющие. Первое – это привязывать задачи к бизнес-метрикам и обязательно показывать их результат. Это поощрять изучение смежных технологий и следить за тем, чтобы хорошие практики внедрялись. Давайте теперь поговорим про вторую часть, о том, как сделать так, чтобы ваши программисты нормально фокусировались на работе. Вообще, вроде как мы из-за пандемии все перешли на удаленку и должно было стать лучше. Ну, потому что в офисе нас все отвлекают, а дома ты типа сидишь в своих 4 стенах, и у тебя все хорошо, и типа тебя никто не беспокоит. Но я за последний год наблюдал около 10 команд, и все из них, которые были вынуждены перейти на удаленку из-за ковида, наоборот, жалуются на то, что стало хуже. То есть программисты сидят гораздо больше в Slack, быстрее отвечают. Грань между работой и личной жизнью просто буквально стерлась. Чуваки сидят дома, с утра открыл ноутбук, вечером закрыл ноутбук, пошел спать. Все, в жизни больше ничего нет. Чем это вызвано? Это вызвано тем, что когда мы ходим в офис, мы чувствуем от коллектива одобрение. Человек вообще существо стадное, и ему важно чувствовать принятие. Ты пришел в офис, с тобой поздоровались, тебе улыбнулись. Ты пошел, не знаю, пообедать, с тобой поговорили, ты чувствуешь себя частью коллектива. В пятницу пошел попить пиво с ребятами. Встретился, не знаю, где-нибудь в переговорке, в коридоре, тебе улыбнулись. Ну, то есть ты чувствуешь себя частью, ты чувствуешь, что тебя принимают. Когда ты сидишь дома, этого всего нет. Я вспоминаю свои чувства, когда я переходил на удаленку, это был, наверное, 2016 год. И я боялся реально, что люди, которые остались где-то там, они про меня забыли, жизнь идет мимо и все такое. Мне было очень грустно. Ну и когда ты не чувствуешь вот такого принятия одобрения, ну, конечно, хочется его заслужить. Хочется коллективу показать, что да, он для тебя важнее, чем что угодно, чем семья, чем сон. И начинается вот это вот круглосуточное бдение в Slack, Jira и других средствах коммуникации. Люди друг другу наперебой показывают, как они важны, как им важна работа. И, на мой взгляд, это ужасно. Вот так выглядит календарь человека, у которого, ну, вроде как не супер много встреч. То есть, видите, тут есть свободные места, но этот человек точно не может вести потоковую деятельность. Потому что мне, к примеру, для того, чтобы нормально попрограммировать, нужно 3 целых часа. Час мне нужно просто походить, ничего не делать. Час мне нужно подумать над задачей. И только последний час мне нужно пописать код. А много ли здесь 3-часовых интервалов? 1, 2, 3. И не факт, что я в эти интервалы вообще буду работоспособен. Потому что у меня могла быть встреча до этого, которая меня просто выбила. Я могу просто перестать вообще соображать. Или, не знаю, мне может просто не хотеться работать. Ну, то есть такой календарь – это календарь человека, который не может вести творческую деятельность. Как с этим бороться? На самом деле это достаточно сложная история, потому что для того, чтобы это сделать на стратегическом уровне, нужно поменять отношение коллектива к тому, чтобы они оценивали не процесс коммуникации, ну, то есть скорость ответа и количество времени на связи, а результат коммуникации, задача. Как это сделать? Давайте для начала расскажу, чем отличается процесс коммуникации от результата. Вообще, когда мы говорим о плохой синхронной коммуникации, когда все на связи, я вспоминаю такой неэффективный маленький продуктовый магазин, который нам еще с Советского Союза достался. Ты пришел туда выбирать продукты, там есть продавщица, она на тебя смотрит. Вас туда пришло 2,
у тебя двое продавщиц, ну, начинает на двоих смотреть. У вас пришло туда 5, значит, нужно нанимать вторую продавщицу. И до сих пор люди по такому принципу строят разработку. К примеру, какой-нибудь маленький региональный аутсорс нанимает 5 джунов и за спину им ставит менеджера, чтобы менеджер следил, что джуны занимаются работой, а не какими-то там своими студенческими делами. Вообще история с магазином, конечно, развилась. Сейчас большинство магазинов — это супермаркеты, и там ты контактируешь с продавцом уже только в момент, когда ты выходишь. То есть теперь один продавец может обслужить там и 10, и больше человек, и это, конечно, эффективнее. Ну и для разработки это на самом деле то же самое, потому что daily митинги, менеджер стоит у тебя за спиной теперь не 8 часов в день, а час в день. Но есть же еще более эффективные способы. Я думаю, все из вас пользовались доставкой еды. И, на мой взгляд, это самый эффективный способ купить продукты. Потому что вся твоя коммуникация с сервисом синхронная. Занимает буквально те вот 5 секунд, когда у тебя стоит курьер за дверью, и он тебе отдает пакет. Все остальное время вы можете заниматься просто чем вам удобно. Не знаю, выбирать продукты для следующего заказа, читать книгу, тусить с близкими. У курьера то же самое. Ему не нужно быть со мной на связи, чтобы принести мне продукты. Ну вот, но мы, ребята айтишные, несмотря на это, все равно почему-то выбираем вариант, когда все друг у друга стоят за спиной. Я на самом деле понимаю, почему. Если называть это одним словом, то это слово излишний контроль. Проблема в том, я понимаю людей, которые так делают. Проблема в том, что у нас с одной стороны есть заказчик, которому дали обещание. Не знаю, бизнес ли это, аутсорс, не суть. А с другой стороны, есть команда, которая эти обещания выполняет. И мы, ребята, которые принимают решения про процессы, мы такие стоим в середине. И, конечно, мы хотим убеждаться, что наша команда хорошо выполняет свои обещания. В первую очередь мы вводим эстимейты, там, даже каких-нибудь, не знаю, часовых задач, просто чтобы видеть, что ребята укладываются в план и что у них все хорошо. Мы вводим статусы для того, чтобы видеть, у кого какая задача зависла, чтобы пинать автоматизированно. Мы вводим дейлики для того, чтобы в ручном режиме исправлять, если предыдущие 2 вещи не сработали. Вот. И это, конечно, приводит к жуткому избытку коммуникации. На мой взгляд, для того, чтобы нормально общаться в команде, в распределенной команде из, там, не знаю, 5-6 человек, а больше команды делать в любом случае не стоит, достаточно 2 простых инструментов. Первый – это еженедельное письмо. Смысл его в том, что мы берем всю команду, собираем раз в неделю на 2 часа и планируем следующий спринт. Планируем его все вместе, открываем бэклог, достаем задачи, ставим задачи по смарту. Типа Вася делает X, Петя делает Y, Сережа их всех ждет, потом деплоит или доделывает свою задачу. Это занимает на 5-6 человек, опять же, 2 часа. После этого руководитель проекта берет и пишет вот такое вот письмо, в котором все эти цели четко прописаны. У ребят есть обязательства на будущую неделю, ну и заодно он также добавляет отчет о том, что произошло на прошлой неделе. При этом это единственная обязательная встреча на всем проекте. Если что-то пойдет не так с какими-то задачами, ребята должны, конечно, сами приходить к менеджеру, предупреждать, менеджер тогда поможет, но это должно быть единственной встречей. Все остальные встречи должны быть только по прям строгой необходимости. И второй инструмент контроля, который нужен, это демки. Мы просим всех программистов во всех задачах, которые они сделали, записывать небольшие 2-3-минутные ролики с презентацией того, что он сделал. Это может сделать даже бэкэндер, там, не знаю, открыть Postman, показать это все в терминале, люди поймут. Но смысл у этой штуки 2. Первое – это то, что когда задача заканчивается, в ней сразу видно, как посмотреть ее результат. Сразу видно, что имел в виду автор, когда писал какой-то код, и как этим результатом воспользоваться. Многие люди не очень хорошо, даже программисты, не очень хорошо умеют выражать мысли письменно, но при этом пошарить экран и рассказать по-человечески могут все. А второе преимущество этой штуки, оно чуть менее очевидно, но для меня также важно. Я когда сам внедрял это в свою личную практику, у меня никогда не получалось их записать с первого раза. Всегда записывал со 2-3, потому что первый раз я начинал, показывал,
И я понимал, что, блин, да тут же неудобно сделано, а тут вот код непонятный, а тут вообще какое-то странное решение принял. Потому что ты, когда записываешь, это такая мини-презентация. Ты смотришь на свое решение глазами заказчика. И это позволяет, просто само внедрение вот такого процесса презентации по каждой задаче само по себе позволяет улучшить качество того кода, который издают программисты. Он становится понятнее, и он точно работает. Не бывает такой истории, когда программист сказал, я сделал, а ты открываешь, а оно не работает. Но, увы, даже если сделать вот такой вот минимум коммуникации, то есть всю коммуникацию свести к асинхронному, тяга к общению все равно никуда не девается. Люди все равно хотят общаться. И понятно, чем это вызвано. Если посчитать, то в каждой команде, которая пишет код, есть как минимум 6 инструментов связи. Это Slack. Ну, понятно, он у всех есть. Это Jira. Ну, конечно, где же тасочки-то хранить? Это Confluence там, или Notion. Нам обязательно нужно хранить знания. Это почта, потому что у нас там уведомления, у нас там общение с подрядчиками, у нас там официальные письма на всю компанию. Это GitHub, ну, понятно, там, ну, или GitLab, не знаю, или у кого-то Bitbucket. Ну, надо же код где-то хранить. Ну, и, конечно, телега, чтобы кому-то можно было срочно что-то личное написать или, там, не знаю, котиков скинуть. И создатель каждого из этих инструментов кровно заинтересован в том, чтобы мы в нем проводили как можно больше времени. Посмотрите, во что превратилась лента уведомлений Slack. Мне кажется, она очень похожа на ленту Фейсбука. Это штука, которая тебя притягивает. Конечно, она тебе дает иллюзию контроля, то, что ты типа можешь там убрать какие-то уведомления, еще что-то, но оно тебе оставляет бесконечную ленту, бесконечный поток дофамина. Что же еще нового у кого случилось? И для того, чтобы ребята хотели коммуницировать меньше, нужно сокращать количество этих инструментов. Для маленьких команд на самом деле вообще хватает только одного. Это GitHub. Как ни странно, у GitHub есть прекрасные задачи, issues. У этих issues даже есть шаблоны. У них есть статус. Ну, статус, правда, 2, но это на самом деле то, чего хватает. Эти задачи можно объединять в майлстоуны для того, чтобы планировать спринты. У него есть вики для того, чтобы хранить знания. У него, ну, понятно, есть хранение кода. А еще у него есть классная рабочая система уведомлений, которая, во-первых, настраивается не очень гибко, но точно тебя достанет, потому что она тебе будет слать либо в почту, либо у тебя будет классный значочек, который показывает уведомления. И она сама тебе помогает от всего лишнего отписываться. У нее действительно классная группировка вокруг репозиториев. Это то, что нужно программистам. Конечно, такая штука не работает для команд больше 5 человек, потому что начинает теряться контекст. И если команда выросла, то мой любимый инструмент для этого – это Barcamp. Barcamp – это инструмент, который сделали ребята, которые совершенно отлично разбираются в удаленной работе. Они когда-то назывались 37 сигналов. Они изобрели фреймворк Ruby on Rails. И им точно можно верить. У Barcamp есть классные штуки. Во-первых, у него есть группировка по проектам. Ты, опять же, видишь уведомления только от того, что тебе нужно. А второе, и самое главное, что есть у Barcamp, он для тебя собирает ежедневный дайджест того, что случилось у тебя на твоих проектах. Прям большой такой changelog, как для программистов. И это всего лишь одно письмо, которое к тебе приходит. Зато ты видишь все, что происходит у соседних команд. Если ты когда-то был в каком-то проекте, тебя туда приглашали, то ты начинаешь видеть. Если тебе это не интересно, ты отписываешься. И Barcamp дальше позволяет настроить коммуникацию уже для совсем больших команд. Вот. Но в любом случае коммуникации и избыток коммуникации вызван тем, что много людей. И вот все инструменты, которые я говорил, они на самом деле хорошо работают для небольших команд. Когда у тебя становится команда из 20, 30, 40 человек, они в любом случае сами по себе будут тратить время на коммуникацию. Как большая семья, которая для того, чтобы просто существовать, в нее нужно вливать деньги. Просто для того, чтобы все у всех было хорошо и все могли заниматься своим делом. Вот то же самое здесь. Для того, чтобы люди просто могли работать, им нужно время на то, чтобы синхронизироваться. Как это обычно вообще происходит? Потому что все команды когда-то были маленькими, мы не стали большими сразу. Сидит, 5 человек, пилит 3 фичи в неделю. Все счастливы, все хорошо. Приходит бизнес,
говорит, сделайте нам 4-ю фичу. Но ребят говорят, не, у нас уже вот 3 фичи, А, Б, С в разработке. А бизнес такой, да нет, все нормально, деньги есть, давайте нанимать еще программистов, больше программистов. Ну, ребята берут, нанимают, и вместо того, чтобы пилить 3 фичи, 4 фичи в неделю, ребята начинают пилить 2 фичи в неделю, потому что они онбордят новичков, потому что у них появились проблемы, связанные с ростом команды, им нужны быть новые инженерные процессы и так далее. Эффективность падает. А как это можно было бы сделать более правильно? Сидят 5 ребят, пилят 3 фичи в неделю, приходит бизнес, говорит, сделайте X. CTO или тот в команде, кто отвечает за внешнее взаимодействие, говорит, ну да, X, окей, важно, но у нас уже есть А, Б и С, больше мы не можем. Скажи, пожалуйста, бизнес, а что для тебя менее важно, чем X? Бизнес такой чешет репу, ему, конечно, это тяжело осознать, но на самом деле от него можно добиться решения. Он говорит, ну да, нам С менее важно. Окей, так мы договариваемся с бизнесом и начинаем пилить не А, Б и С, а Б и X. И получается так, что бизнес более-менее доволен, потому что фичи важные пилятся вперед, а команда не выросла. То есть осталась маленькой, значит, в ней не стало тратить время на коммуникацию, и все время, которое есть, уходит на написание кода. Вот. Подводя итог, для того, чтобы ребята могли фокусироваться, во-первых, их в команде должно быть меньше. Каждый лишний человек добавляет расфокуса. Во-вторых, вы, как руководитель такой команды, должны сделать так, чтобы коммуникация в ней была максимально асинхронной. Запрещайте людям встречаться и делайте минимум инструментов контроля. И, конечно, добавляйте меньше инструментов коммуникации. Не делайте, как у всех, джиры, слаки и так далее. Посмотрите, что вам действительно нужно, и попробуйте соединить это все в одном месте. Подводя итог докладу, напомню, что в первой части мы говорили еще о том, что ваши программисты должны чувствовать результат. Им нужно показывать метрики, им нужно поощрять изучение смежных технологий, так, чтобы один человек мог решить одну задачу целиком. И слушайте конференции и внедряйте инженерные практики, о которых там говорят. Они действительно важны. Задавайте вопросы. Все одинаково? Да. Увы, тогда, видимо, придется откладывать. Что откладывать? Ну, это решение, оно должно быть совместное с бизнесом. Здесь можно смотреть, не знаю, на то, что сейчас уже начали делать. Вообще, это на самом деле редкая ситуация. Понятно, что любой человек, который просит фичу, он будет говорить, что ему все важно и сейчас, а лучше вчера. Но это задача того, кто стоит посередине, сделать так, чтобы этот процесс был переговорным, чтобы можно было договариваться. Вопрос в том, что если разработчик несчастлив в личной жизни, вполне нормально ему, к примеру, оплатить психотерапевта. Это стоит не так дорого по сравнению с тем, чтобы платить зарплату человеку, который просто ходит и ничего не делает. Ну, наверное, это вопрос, который немножко дублирует первый же вопрос про то, что если нужно и А, и Б, и С, и X. Вы рассказали, как иногда неправильно растут команды, когда нанимаются больше людей. А как правильно растить команды? То есть что делать, если компания увеличивается в размерах и нужно расти? Как расти правильно? Это очень сложный вопрос, это очень специфичная штука в плане того, что в любом случае команды в компании, даже когда она растет, должны оставаться небольшими. И ваша задача – это уменьшать количество межкомандной коммуникации, так, чтобы внутри каждая могла жить по-своему. Если говорить на программистском языке, для этого делают всякие штуки типа сервис-ориентед архитектуры и так далее. Для того, чтобы сделать одну фичу, нужно было все равно задействовать как можно меньше ребят. Это принцип общий. Вот. Еще вопросы? Я, может, пропустил? Не было. У меня был такой случай интересный. Была команда, и мы только познакомились. И я говорю, пойдем перерыв, как раз покушаем, познакомимся. И вот выходит 10 человек, сидят на улице, в кафе, и все в телефонах.
понятно, что там было до там 22-25. Как справляться с этим? А я не вижу этой проблемы. Это же такая же часть социализации, которая есть. И лучше они в телефоне посидят вместе в кафе, чем они будут думать. Они даже когда вместе с телефоном сидят, они уже чувствуют, что они все равно вместе. Конечно, там идеально, не знаю, нанимают там HR-ов каких-то, которые «Эй, давайте все вместе», все такое. Но я эту историю не люблю, потому что я сам на самом деле жуткий интроверт. Вот. И я, если честно, здесь не вижу проблем. Окей. Еще вопросы? Спасибо за презентацию. У меня вопрос, значит, исходя из этой модели, проблема масштабирования существует. И как вы решаете ее? Какая ваша максимально большая команда, которую вы строите? Лично у меня был опыт с, наверное, 60 людьми. Это было безумно тяжело, это была огромная команда. Я не скажу вообще, что я горжусь этим опытом, потому что тогда мы занимались как раз тем, что там был монолит, там было все вместе, и они все вместе садились и пилили. Очень много плохих вещей, которые я сегодня описывал, я взял из вот этой команды, включая релизные поезда. Мы делали то же, что делают другие, когда им достается большая команда, в которой все плохо. Мы из нее выделяли какие-то куски, которые могут работать хоть как-то нормально, и делали их. В первую очередь мы пошли в бизнес, выяснили их планы на ближайшие полгода и попробовали выделить из этих планов какие-то вещи, которые можно сделать не вот тем вот процессом, который был, а каким-то более человеческим. Тогда мы выбрали, это была история, связанная с финансами. И мы в этой компании внедрили нормальную шину данных, мы научили монолит генерировать события в эту шину данных и внедрили отдельные команды, которые пилили отдельные сервисы. Спасибо. Спасибо. Окей, пока микрофон у меня, я воспользуюсь, злоупотреблю этим. Какие-то технические ноу-хау есть? Вот как держать фокус, как держать баланс между тем, чтобы просто выключить все устройства, перевести в DND и сфокусироваться, и тем, что быть безумно доступно для срочных вопросов, срочных дел, семьи и т.д. И постоянно не отвлекаться на notification. Я здесь, к сожалению, не верю ни в какие технические ноу-хау. Я человек абсолютно непродуктивный в плане того, что я перепробовал вообще все, что существует. Там все таск-менеджеры, все календари, все разные подходы. И для меня то, что нормально работает для того, чтобы соблюдать баланс между семьей и работой, это просто осознать, что нет, я не встречаюсь тогда, когда это не нужно. Я всегда, когда мне приходит запрос на встречу, я спрашиваю ее повестку. У меня, к примеру, есть классный сервис, который выделяет время в моем календаре, когда люди говорят: Федя, мне нужна встреча, когда они присылают понятные вопросы, я в них кидаю линком. Люди в этом линке видят какие-то у меня доступные слоты и бронируют. И понятно, что там самое главное здесь то, что сделать календарь так, чтобы нельзя было там прям завтра со мной назначить встречу. Со мной можно поговорить только в следующий понедельник, вернее, в следующий вторник, потому что по понедельникам я особо ни с кем не разговариваю. И люди это видят, и как-то вопросы решаются асинхронно, как-то вот не нужно созваниваться. А когда вопросы решаются асинхронно, тогда держать баланс гораздо легче. Потому что у тебя появилось 30 минут, ты разобрал почту, потом ты можешь 30 минут провести с семьей, которая также дома работает, потом еще 30 минут разобрать почту и так далее. Спасибо за вопрос. А семья тоже, я хотел сказать, регистрируется, чтобы встретиться? Если говорить про расписание, у меня на самом деле действительно такая строгая штука. Я и ребят этому учу. У меня есть 3 жестких дня в неделю, когда там понедельник и среда я ни с кем не разговариваю, но это в принципе нет встреч, это просто для того, чтобы осознавать, что происходит, чтобы работать над важными вещами, опять же, для потоковой деятельности. И это суббота, которая, да, это гарантированная штука для семьи. Такой вопрос. Есть еще, конечно, там
временные эти в разных компаниях, да, сейчас не про работу из дома, а именно про компании, когда, например, утреннее время самое продуктивное, если, например, выделять его и не назначать никаких встреч и просить, например, там, не отвлекаться на телефоны, можно продуктивность увеличить. Ну, на проценты, но все-таки. Как ты к этому относишься? Я с этим согласен, но опять же, я апологет асинхронной коммуникации. Это значит, что никто никому не должен быть на связи. Ты будешь работать тогда, когда тебе будет удобно работать. И в команде есть такое правило, что нужно просто в течение суток отвечать на письмо, а все остальное там всем все равно, когда у тебя какое продуктивное время. И вот такой вот лаг в коммуникации – это абсолютно контринтуитивная штука, поскольку, ну, действительно, ты хочешь прямо сейчас получить ответ, но когда ты эту историю принимаешь, ты все равно с ней можешь работать, ты все равно можешь быстро пилить фичи, но при этом ты не делаешь совершенно никакой ненужной коммуникации. Вопрос про человеческое общение. Это мы говорим сейчас про программистов, которые собираются в кафе и тупят в телефоны. Вообще в таких командах я вообще с асинхронными командами работаю, наверное, с 2017 года. И для того, чтобы решать проблемы с человеческим общением, во-первых, мы делаем 1 на 1. Ну, то есть обязательно кто-то должен быть, кто отвечает за то, чтобы ребята чувствовали себя в порядке. В небольших командах я это делаю вообще сам, и для меня это самая важная встреча. Плюс мы всегда удаленных ребят собираем. Это стоит не так дорого, но хотя бы раз в год, а лучше 2, нужно просто всех собрать, чтобы они почувствовали друг друга, доверили, приняли. Вот вся вот эта история, которая в офисе происходит долго, вот это нужно как-то вот уложить там, не знаю, за неделю. Это помогает. Как пример, это, кстати, команда, которая построила в 2017 году. Это как раз где материал, стартап до сих пор на самом деле живой, и команда там вся та же самая. Я оттуда ушел, и ребята друг с другом прекрасно дружат, они прекрасно коммуницируют, у них все хорошо, и при этом они остались верны стандартам асинхронной коммуникации. Ну, если нет вопросов... Ну, тогда спасибо всем большое, что послушали. А может, что-то еще расскажешь? Еще минут 10-15. Да не, я думаю, что лучше как раз ребятам подышать воздухом. Хорошо. Спасибо. Спасибо. Ой, кажется, я выключил.
Ողջունում եմ բոլորին, առանձնահատուկ ջերմ ողջույններ Barcamp-ը կազմակերպող թիմին։ Ես Սերգեյ Մուրադյանն եմ, Step Consulting ընկերության հիմնադիրը եւ ղեկավարը։ Step Consulting ընկերությունը, ինչպես գիտեք, մասնագիտացած է IT ոլորտին, հաշվապահական, իրավաբանական եւ խորհրդատվական ծառայություններ մատուցելու հարցում։ Եվ այս համատեքստում Barcamp-ի շրջանակներում մենք մտածեցինք, որ օգտակար կլինի, որ մենք ներկայացնենք high-tech ոլորտի հարկման մարտահրավերները Հայաստանում թեմայով մի քանի փոքրիկ թեմաներից բաղկացած ելույթ։ Եվ այսպիսով այսօրվա աջենդան հետևյալն է՝ տրանսֆերային գնագոյացում, այսինքն տրանսֆերային գնագոյացում հարկային գործիքը ինչպես կազդի ուրեմն IT ոլորտի վրա, շահաբաժինների հարկում եւ վերադարձ, շատերը խուսափում են շահաբաժիններ հարկելուց եւ պետք է պատկերացնել, որ դրանից պետք չէ խուսափել։ ESOP կամ Employee Stock Option ձևավորված մի մշակույթ, արդեն ձևավորվող մի մշակույթ Հայաստանում, որը բավականին դրական է, եւ իհարկե հարկային արտոնությունների կամ լիազոր մարմնի կողմից հավաստագրման ժամկետ։ Շատերին է հետաքրքրում, թե հարկային արտոնությունները ըստ էության որքան կտևեն եւ դրան նույնպես կանրադառնանք։ Առաջինը տրանսֆերային գնագոյացում, ուզում եմ նշել, որ սա միջազգային հարկային գործիք է, որը միտում ունի կարգավորելու, որպեսզի հարկերը մնան տվյալ պետությունում։ Այս պահին մոտ 19 պետություն աշխարհում կիրառում է այդ գործիքը եւ դրան միացել է նաեւ Հայաստանի Հանրապետությունը։ Այ ինչքանով է վերաբերական դա high-tech ոլորտին։ Տեսեք, high-tech ոլորտում կան ընկերություններ, շատ են արդեն ընկերությունները, որոնք միջազգային ընկերություններ են եւ այստեղ զուտ ունեն մասնաճյուղեր կամ դուստր ընկերություններ։ Ինչ է սա նշանակում, այսինքն մի ընկերությունը վերահսկում է մյուսին, հետեւաբար կարող է գործարքի գները, իրար մեջ կատարվող գործարքների գները որոշել, որի արդյունքում ինչ է տեղի ունենում, հիմնականում նշված դեպքում մայր ընկերությունը փոխհատուցում է դուստր ընկերության ծախսերը եւ Հայաստանի Հանրապետությունը շահութարկ չի ստանում, այլ ստանում է միայն աշխատավարձից հարկեր։ Եվ ոնց է կատարվելու համադրումը ըստ էության, տեսեք, համեմատելու են այդ փոխկապակցված ընկերությունները չփոխկապակցված ընկերությունների հետ եւ օրինակ, եթե փոխկապակցված ընկերությունում շահութաբերության մակարդակը կազմում է ընդամենը 5%, ապա կարելի է տեսնել, որ չփոխկապակցված ընկերություններում այդ նույն շահութաբերության մակարդակը կազմում է 25%։ Վարչարության առումով դեռևս պարզ չի, թե ոնց կկիրառվի, քանի որ ուժի մեջ է մտել 2020 թվականի հունվարի 1-ից եւ հաշվետվողականությունը եղել է 2021 թվականին, բայց ընդհանուր առմամբ կարծում ենք, որ պետությունը կարող է պահանջել նման ընկերություններից շահութահարկի լրացուցիչ գումարների վճարում։ Տրանսֆերային գնագոյացումը կարգավորվում է մեր հարկային օրենսգրքով եւ պետք է նկատի ունենալ, որ նման ընկերությունները, այսինքն միջազգային ընկերությունները, ովքեր ստեղ հանդես են գալիս դուստր ընկերությունների մասնաճյուղերի միջոցով, շատ կարևոր է, որ վարեն համապատասխան փաստաթղթավորում եւ լինեն պատրաստված ավելորդ հարկային բեռից հեռու մնալու համար։ Այստեղ ուզում եմ նշել, որ նույն տրանսֆերային գնագոյացումը ունի մեթոդներ եւ այդ մեթոդներից մեկը, որը կոչվում է ծախսումներ գումարած, ինչ է ասում, որ անուղղակի եւ ուղղակի ծախսերի հավելագինը համեմատվում է չվերահսկվող գործարքի անուղղակի եւ ուղղակի ծախսերի հավելագնի հետ։ Արդեն օրինակը բերեցի, որ մի դեպքում կարող է շահութաբերության մակարդակը լինել 5%, մյուս դեպքում կարող է լինել մինչև 40% եւ այս դեպքում լիազոր մարմինը, այսինքն պետական եկամուտների կոմիտեն կարող է հայտ ներկայացնել մոտ 5 անգամ շատ շահութահարկ գանձելու ուղղությամբ։ Հաջորդը employee stock option-ն է, ինչպես նշեցի, բավականին լավ մշակույթ է ձևավորվում Հայաստանում եւ սա նույնպես իրականում ուղղված է միջազգային ընկերություններին, հիմնականում միջազգային ընկերություններն են
այս մշակույթը բերել։ Ինչ է սա նշանակում, երբ աշխատողների հետ կնքվում է օպցիոն պայմանագիր, որևէ ամսաթվի դրությամբ աշխատողը իրավունք է ձեռք բերել տվյալ կազմակերպության բաժնետոմսերը եւ հետագայում acquisition-ի ընթացքում դրանք վաճառել հարմար գնով եւ ունենալ շահույթներ։ Առաջանցիկ ուզում եմ ասեմ, որ նման օրինակ կիրառելով, օրինակ Իսրայելը, Էստոնիան եւ մի շարք այլ երկրներ ստեղծել են տվյալ երկրներում ստեղծվել են մի շարք unicorn company-ներ, ընդհանրապես մեկ unicorn company-ից։ Այստեղ հարցը ինչու՞մ է կայանում հարկման, երբ աշխատողին ոչ գրագետ ձևով են տալիս այդ սթոքերը, այսինքն ինչ է նշանակում ոչ գրագետ ձևով, երբ դա տալիս են անհատույց կամ արժեքից էականորեն ցածր գնով, դրա հետևանքով կարող է առաջանալ հարկ, այսինքն աշխատողը ստանում է եկամուտ եւ տվյալ դեպքում պարտավոր է ինքնուրույն հայտարարել եւ հարկվել եւ բավականին բարձր դրույքաչափով 22% դրույքաչափով։ Ինչ պետք է անել, որպեսզի հնարավորություն ունենալ ամեն ինչ ճիշտ կազմակերպելու, ինչպես ասացի, պետք է կնքել օպցիոն պայմանագիր, այսինքն մի պայման, որը ապագայում կատարվելիքի մասին է, այսինքն իրավունք է տալու աշխատողին, կրկնում եմ, իրավունք ոչ թե պարտավորություն, իրավունք է տալու աշխատողին ապագայում շուկայականին մոտարկված գնով ձեռք բերելու այդ բաժնետոմսերը եւ դրանից մոտ ապագայում շատ ավելի բարձր գնով acquisition-ի ժամանակ օտարելու այդ բաժնետոմսերը։ Մեր օրենսդրությունը հստակ կարգավորում է։ Երբ որ կազմակերպությունը վաճառում է եւ վաճառվում են նաեւ աշխատակիցների բաժնետոմսերը, դա հստակ է, դա չի հարկվելու։ Ես ասացի, որ միայն տալու փուլում դրանք կարող են հարկվել։ Այստեղ շատ կարևոր հարց կա նաև վարչահայության մասով հարկման, այսինքն այն երկրների մայր կազմակերպությունները, որտեղից որ տրվելու են բաժնեմասերը, շատ կարևոր է, որ ուսումնասիրվի տվյալ երկրների հետ կրկնակի հարկման բացառման եւ հարկերից խուսափելու միջազգային կոնվենցիաները եւ ըստ այդմ նոր որոշում կայացվի։ Հաջորդ հարցը հավաստագրերն են կամ հարկային արտոնությունները, որոնք Հայաստանում դարձան բուռն քննարկման առարկա, առհասարակ հարկային արտոնությունները միշտ են բուռն քննարկումների առարկա, որովհետև դրանք առաջացնում են անհավասարություններ, բայց արդեն տարիներ շարունակ 2012 թվականից սկսած տվյալ ճյուղը ստրատեգիական ճյուղ է համարվում, high-tech ոլորտը ստրատեգիական ճյուղ է համարվում Հայաստանի Հանրապետությունում եւ ըստ էության 2015 թվականին դրանք նաեւ գտան իրենց օրենսդրական դիրքորոշումը, այսինքն պետությունը սկսեց հարկային արտոնություններ տալ ստարտափներին։ Իհարկե դրանից օգտվեցին ոչ միայն ստարտափները, այսինքն եղան նաև բիզնեսների մասնատումներ եւ այլն եւ այլն։ Բայց ընդհանուր առմամբ օրենքը բավականին դրական ազդեց եւ եթե դուք տեղյակ եք, դրա արդյունքում high-tech ոլորտը Հայաստանում ամեն տարի բարդ տոկոսով շարունակում է աճել 20 եւ ավելի տոկոսով։ Եվ այսպիսով հիմա ինչպիսին է սիտուացիան, մենք եթե կազմակերպությունը այսօր հավաստագրվի, այսինքն ստանա հարկային արտոնություններ կիրառելու իրավունք, ապա դա տեղի կունենա, այսինքն հարկային արտոնություններից կօգտվի մինչև 2022 թվականի դեկտեմբերի 31-ը։ Եվ մի հատ է ժամկետ կա, որ մինչև երբ կարող եմ հավաստագրվել, հնարավորություն կա հավաստագրվելու մինչև 2022 թվականի դեկտեմբերի 1-ը։ Արտոնությունների մասին մենք շատ ենք խոսել, դրանք վերլուծել, արտոնությունները բավականին էական են, կազմակերպություններին հնարավորություն են տալիս չվճարել շահութահարկ, այսինքն հարկվող օբյեկտ չի առաջանում եւ միևնույն ժամանակ աշխատավարձից հարկը կամ եկամտային հարկը 22%-ի փոխարեն դառնում է 10%։ Մենք նաև պաշտոնական գրությամբ դիմել ենք լիազոր մարմինին, այսինքն ԲՏԱ նախարարությանը, որտեղից կոնկրետ պատասխան չի եղել, այսինքն ըստ հանգամանքների նշվել է, որ օրենքը կերկարաձգվի կամ չի երկարաձգվի, բայց մեր դիրքորոշումը ու առաջարկը հետևյալն է, որ այն ընկերությունները, ովքեր կարճ ժամկետով են
ունեցել արտոնություններ հնարավորություն ունենան մյուսների պես եւս 5 տարով, այսինքն ընդհանուր առմամբ 5 տարով ունենալու այդ արտոնությունները, ինչպես նաեւ նոր հավաստագրվող ընկերությունները հնարավորություն ունենան փուլային հարկման միջոցով հավաստագրվել։ Շահաբաժնի հարկումը եւ հարկի վերադարձը։ Դե high-tech ոլորտում նամանավանդ software development ծառայությունների շրջանակներում հայտնի է, որ բավականին մեծ է շահութաբերության ցուցանիշը, ձևավորվում են շահույթներ եւ այդ շահույթները սովորաբար կազմակերպությունները դուրս են հանում փոխառությունների միջոցով կամ օրինակ ուղղակի գցում են դրա մարկղի եւ այլն, բայց դրա քաղաքակիրթ ձևը շահաբաժինների հայտարարումն է եւ դրանց հարկումը նամանավանդ այն դեպքում երբ որ դրանք հարկվում են հնարավորինս ցածր դրույքաչափով 5% դրույքաչափով եւ այդ նույն շահաբաժինները հետագայում ֆիզիկական անձ հանդիսացող սեփականատերը կամ բաժնետերը հնարավորություն է ունենում հետ ստանալու։ Հետ ստանալու ընթացակարգը սահմանված է կառավարության որոշմամբ, որը բավականին հեշտ ընթացակարգ է եւ ըստ էության 10-ից 15 աշխատանքային օրերի ընթացքում հնարավորություն կա, որ կազմակերպությունները հետ ստանան, ֆիզիկական անձ սեփականատերը կամ բաժնետերը հետ ստանա իր կողմից վճարված շահաբաժնից հարկը, եթե այդ չափով, այդ հարկի չափով ներդրում կատարի կազմակերպության կանոնադրական կապիտալում, կրկնում եմ, ոչ թե շահաբաժնի գումարի չափով, այլ շահաբաժնի գումարից վճարված հարկի գումարի չափով։ Շնորհակալություն, այսքանը, եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ։ Համեցեք։ Ոչ ռեզիդենտի հետ կապված որ ասցիք, որ դա պետք է կարգավորվի, այս պայմանությամբ ինչ կա կառավարությունում ինչ-որ տեղյակ, որ երկրների նոր ավելացում սպասվում է դեպի։ Հիմնական խնդիրը որ առնչվում է, որ անվստահելի են դառնում այն երկրները, որոնց հետ Հայաստանը ունի բանագիտական կամ այլ հարաբերություններ։ Եթե հարցը վերաբերում է կրկնակի հարկման բացառմանը եւ հարկերից խուսափելու կոնվենցիաներին, այո, պարբերաբար աշխատանքներ տարվում են այդ ուղղությամբ։ Երկրների ցանկը, եթե չեմ սխալվում, այս պահին 47 կամ 48-ն են, բայց կան մի շարք երկրներ, որոնց հետ ունենք ակտիվ առևտրային հարաբերություններ, հա, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ նախապատվելի կլներ, օրինակ, որ ԱՄՆ-ի հետ նույնպես ունենային կրկնակի հարկման բացառման համաձայնագիր։ Այսօրվա դրությամբ ամերիկյան մի շարք ընկերություններից Ամերիկայում գլխամասեր ունեցող ոնց որ Google-ն, Microsoft-ն, Facebook-ն եւ այլն, Հայաստանի Հանրապետությունը ծառայություններ ստանում է Իռլանդիայից, իսկ Իռլանդիայի հետ մենք ունենք կրկնակի հարկման բացառման համաձայնագիր, բայց ամերիկյան մի շարք ընկերությունների հետ աշխատելիս ստիպված ենք լինում հաշվարկել, հաշվեգրել ոչ ռեզիդենտի շահութահարկ եւ վճարել։ Պրոցեսը շատ դանդաղ է առաջ գնում եւ դա կախված է ոչ միայն տնտեսական բարեհաջող լավ հարաբերություններ հաստատելու ցանկություններից, այլ նաև դիվանագիտական եւ ստեղ նաև դիվանագետները իրանց դերը պետք է ունենան, որպեսզի նման երկրները շատանան այդ ցանկում։ Իհարկե։ Ձեր ինտերվյուի stock option-ներից խոսեցիք, ձեր ինտերվյուսում consulting եւ հետագա Այո, իհարկե բնականաբար տրամադրում ենք, այստեղ շատ ինդիվիդուալ է, stock option-ների հարցը, այսինքն ըստ ցանկությունների եւ հնարավորությունների, նամանավանդ մեր օրենսդրությունը նաև արգելում է, այսինքն դրա հարկումը ապահովում է այն դեպքում, արգելում է չհարկել այն դեպքում, երբ որ դա աշխատողին տրվում է որպես աշխատավարձ։ Եվ ուզում եմ շեշտեմ, որ այդտեղ օպցիաները շատ են ու դետալներն էլ են շատ ու բնականաբար մենք մի քանի տեսական եւ պրակտիկ փորձեր կիրառելուց հետո դրանց գծով խորհրդակցություններ անցկացնելուց հետո նաև մեր արտասահմանյան գործընկերների հետ լիարժեք կարող ենք տրամադրել այդ ծառայությունը։ Համեցեք։ Որ ընկերությունից պետք է բաժանված
Պրակտիկան ասեմ ձեզ, հա, քանի որ դուստր ընկերությունը ոնց որ ասացի զուտ աշխատողներից բաղկացած կազմակերպություն է եւ չի տիրապետում ոչ նյութական ակտիվների, հա, որը իրական high-tech ոլորտում երբ որ կազմակերպությունը վաճառվում է, ամենակարևոր բանը դրա աշխատողների թիմն է եւ ոչ նյութական ակտիվը ավելի շատ product-ը, բայց product-ը սովորաբար պատկանում են մայր ընկերություններին եւ նույն մայր ընկերություններն էլ ցանկություն են հայտնում, որ ստոքերը իրենք տրամադրեն հետեւաբար նշյալ դեպքում ինչ է ստացվում մայր ընկերությունը դուստրի աշխատակիցներին տրամադրում է ստոքեր, որտեղ եթե կա եկամուտ դուստրի աշխատակիցները պարտավորվում են իրենց երկրում, հա, Հայաստանում ինքնուրույն հայտարարել եւ այդ եկամտից վճարել եկամտային հարկ։ Նախ առաջարկները երկու տեսանկյունից ասեմ, հա, առաջարկները առաջինը պետությանը ուղղված առաջարկներ են, որպեսզի ավելի բարելավվի ստարտափների վիճակը, դրանցից մոտ 60%-ը ընդունվել են, մոտ 40%-ը քննարկման փուլում են։ Ուզում եմ նշել, որ ներկայացրել ենք մոտ 7 առաջարկ, որոնք էականորեն կփոխեն ու այդ առաջարկները ներկայացրել ենք ոչ թե միայն մեր ցանկությամբ, այլ տասնյակ ընկերությունների հետ խոսալու արդյունքում եւ որոշակի մասնագիտական շրջանակների հետ քննարկման արդյունքում։ Ինչ վերաբերում է մեր առաջարկներին, այո, մենք միշտ ճկուն ենք ստարտափ բիզնեսների նկատմամբ, միշտ պատրաստ ենք աջակցելու, օժանդակելու։ Դրանք նորից ինդիվիդուալ հարցեր են, այսինքն ամեն մի ստարտափ ըստ էության մի ցանկություն ունի, որոշները ֆինանսական, որոշները ավելի մեծ ռեսուրսային, որոշները այլ եւ միանշանակ մենք պատրաստ ենք շարունակել օժանդակել եւ կիրառել նաեւ ճկուն ռեսուրսային համակարգ։ Ինչ պրոբլեմ կար, երբ որ դուստր ձեռնարկության փոխարեն լոկալ ձեռնարկությունը իրանցվում, որպեսզի հետո հարցեր չլինի շահութահարկի որոշման եւ այլն։ Այդ հարցը ինչ որ ձևի լուծվելու է, Դե տեսեք, լոկալ ձեռնարկությունները շատ են ստեղ, ու եթե լոկալ ձեռնարկությունը հիմնվում է, ինչ որ ֆիզանձի անունով, նույնիսկ այդ ֆիզանձը եթե օտարերկրացի է, ապա այդտեղ որևէ խնդիր չի ծագում, հա, այստեղ մենք նաև նամակ ուղեցինք այն ուղղությամբ, երբ որ օտարերկրացի ֆիզանձը նաև դրսում ունի կազմակերպություն, ուստեղ որպես ֆիզանձ է հիմնել կազմակերպություն եւ ստացանք լավ պատասխան, ըստ որի տվյալ անձը դրսում ունենալով high-tech ոլորտի կազմակերպություն կարող է նաև Հայաստանում ունենալ high-tech ոլորտի կազմակերպություն։ Այստեղ արտոնությունների հարցում խնդիրը քիչ այլ է, ամենամեծ խնդիրը այնտեղ է կայանում, որ շատ մեծ ընկերություններ մասնատվում են ու դրա գծով պետությունը մոնիթորինգ չի վարում։ Ես վստահ չեմ, որ պետությունը հաշվարկել է, որ մոնիթորինգ վարելու դեպքում ավելի քիչ օգուտներ կունենա։ Մի խոսքով, դրա գծով հաշվարկներ չկան ըստ էության պետության կողմից, եւ ես կուզենայի, որ պետությունը դա հաշվարկեր, նոր կայացներ որոշում, ունենալ մոնիթորինգ, թե չունենալ մոնիթորինգ, որտեղ մի շարք հարուստ ընկերություններ շարունակում են հարստանալ հարկային արտոնությունների եւ պետության հաշվին։ Շատ լավ, այսքանով ավարտենք, երևի թե, կարծես թե այլ հարցեր չկան, շնորհակալություն։
Մեկ լոգին եք լինելու, թե։ Հա, մեկ լոգին լինում քաշեմելի բանը։ Okay, լոգին եք, ուղղակի մեկ բան ասեմ, ինչեւ սկսել է այս ստարտել, կսխում ենք որպեսզի ձայնագրվի ռեկորդ լինի բանը։ Էկրանը, մեկ էլ այստեղ եմ նստելու, ցույց եմ տալու։ Ուրեմն քեզ մի հատ քաշեմ, դեզ ասեմ իր հետնենք։ Մեկ էլ բանով եք խոսալու միկրոֆոնով։ Այստեղից երևի։ Ժամանակ ունեմ, չեմ քանի րոպե։ Չանջում ես։ Բա պարոլը ոնց անջում։ Լեկի մոտս ու մի բան էլ էր բերել։ Ինչ որտեղ պետք է, պես գցեմ, թե այստեղ լավ է։ Այդտեղ ուղղակի կարող բացել։ Հիմա ուղղակի ինչեւ սկսել է այն սարտը սխմել։ Միշկայլ ունեք։ Միշկայլ ունեք պաստը։ Հա, всё, երկու րոպե կսկսենք։ Այս երկու րոպեից կսկսենք, հա։ Նորմալ լսվում է։ Լսվում է նորմալ։ Լավ, երկու րոպեից կսկսենք։ Լավ, սկսենք։ Նախ ողջույն, ես Դավիթն եմ, iFix Group-ի համահիմնադիրը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Barcamp-ի կազմակերպչական թիմին, կամավորներին, ովքեր ծանր 2020 թվից հետո իրենց ջանքը ներդրեցին ու կազմակերպեցին Barcamp 21-ը։ Ու նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին եւ ելույթ ունեցողներին։ Դուք եք իմաստ հաղորդում Barcamp-ին ձեր մասնակցությամբ, եթե մասնակցություն չլինի, այս ամեն ջանք ու եռանդը անիմաստ կլինի, շնորհակալություն ձեզ։ Ուրեմն քանի որ մեզ քիչ են ճանաչում կամ քիչ էին ճանաչում, մի թեթև ներածություն ասեմ, թե ով ենք մենք ու ինչ ենք անում։ Նախ ինչու iFix, ինչ ենք մենք ֆիքսում։ Մենք ֆիքսում ենք խնդիրները, փորձում ենք գտնել այն նիշան, որտեղ կա որոշակի խնդիրներ ու այդտեղ լուծում տրամադրենք։ Օրինակ, եթե ձեզնից ոմանք այստեղ են եղել 3, նկատած կլինեք, տեղում կար ջրի խնդիր, արագ կազմակերպեցինք, այդ խնդիրը լուծվեց։ Բայց մեր հիմնական ուղղությունը դա
ծրագրային լուծումներ ու համակարգեր տրամադրել նա այն բիզնեսներին, ովքեր լուծում են կոնկրետ խնդիրներ կոնկրետ ոլորտներում։ Շատերիդ մեր հիմնական գործունեությունը Հայաստանից դուրս է, բայց Հայաստանում նույնպես ունեն գործընկերներ, շատերդ ակտիվ օգտագործում եք, նաև լսել եք, եթե չեք օգտագործում, գոնե լսել եք Իդրամի մասին։ Ասեմ, որ Իդրամի բջջային հավելվածները վաղուց մենք ենք, արդեն երկար ժամանակ մենք ենք մշակում։ Մեր հաջորդ գործընկերը Դանի պլյուս կազմակերպությունն է առաքման, իրանց ամբողջ համակարգն էլ մշակված եւ ներդրված է մեր կողմից։ Բացի դրանից Հայաստանում ունենք նաև երկու ստարտափ, որոնք հաջող ընթացք ունեն։ Ստարտափերից մեկը դա համատիրություն EM-ն է, որը համատիրությունների կառավարման խնդիրներով է զբաղվում, կարող է ձեզ ծանոթ լինի սա COVID-ի ժամանակներից, այնտեղ էլի խնդիր կար տեղաշարժման թերթիկ պետք է լրացվեր, ստեղծել էինք on-line հարթակ, որը տեղաշարժման թերթիկը արագ լրացնում ու տնից հանգիստ դուրս էիք գալիս։ Մեր մյուս ստարտափերից որ կա, դա օրենքի տուն հավելվածն է, որը նախատեսված է աշխատանքային եւ հարկային օրենսդրության համար, եթե հետաքրքրվում եք կամ ինչ-որ գործ ունեք, խորհուրդ կտամ ուսումնասիրեք, չեք փոշմանի։ Բայց այս ամեն ինչից բացի սա Հայաստանում, այս ամեն ինչից բացի գործունեություն ենք ծավալում Հայաստանից դուրս ու հիմնական ոլորտները, որտեղ որ մենք զբաղվում ենք, շատ բազմազան են։ Delivery համակարգերից սկսած augmented reality, արհեստական բանականություն, կրիպտոարժեքների մշակում։ Իդեպ վերջերս մի քանի օր առաջ մեր մշակած կրիպտոարժեքներից մեկն էր լանչ եղավ, գնացինք առաջ։ Ու այս այն պրոյեկտների մի մասն է, որոնցով որ մենք զբաղվում ենք, ասեմ, որ մեր թիմը շատ մեծ չի, 20 հոգանոց թիմ ենք, ու այս ամեն ինչը անում ենք ընդամենը 20 հոգով, ու ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր թիմին իրենց ներդրած ջանքի ու եռանդի համար։ Ու դրա հիմնական գաղտնիքը դա արդյունավետ թիմն է։ Ինչպես կառուցել բարձր արդյունավետությամբ թիմ։ Դա այսօրվա մեր թեման է։ Արդյունավետ թիմը ունի որոշակի բնութագրեր, դրանցից մի մասը այստեղ բերել եմ։ Դա առաքելություն եւ արժեքներ, երբ թիմը գիտի ինչ պետք է անի, նպատակները համաձայնեցված են, իրականացման ստրատեգիան պարզ է, թիմի անդամների դերերը պարզ են։ Արդյունք, թիմը միշտ հասնում է արդյունքների, պահում է որակի բարձր ստանդարտներ, գնահատվածություն, թիմը եւ թմում եղած անհատները զգում են, որ իրենք գնահատված են, թե ղեկավարության կողմից, թե թմի ներսում։ Ունակություն, դա թմի անդամների ակտիվ ներգրավվածությունն է, թիմը նախաձեռնող է, կարողանում է հանդես գալ առաջարկներով, կարողանում է լուծումներ տալ խնդիրներին, բավարարվածություն, թմի անդամները ինքնավստահ են, ոգևորված, ամբողջ հոգով ձգտում են դեպի հաջողություն, հպարտանում են իրենց աշխատանքով, թմային աշխատանք, դա թմում մեկը մյուսին օգնելն է, մեկը մյուսի նկատմամբ հոգ տանելն է եւ ստեղծագործական մոտեցում։ Ինչպես հասնել այս ամենին, որպեսզի ձեր թիմը օժտված լինի այս հատկություններով։ Նախ դրա համար դուք պետք է օժտված լինեք երկու կարևոր հատկություններով, մեկը դա դիտողականությունն է, մեկը ճկունություն։ Դիտողականության շնորհիվ դուք կարողանում եք դիտարկել process-ները, այսինքն եթե ընդունենք, որ թիմը մեկ ընդհանուր կենդանի օրգանիզմ է, հետևելով process-ներին դուք հետևում եք թմի վարքին, որպեսզի հասկանաք, թե թիմը զարգացվածության որ փուլում է գտնվում։ Ինչ է կատարվում թմի ներսում, ոնց են շփվում միմյանց հետ, ինչպես է տեղի ունենում խնդիրների լուծումները, ովքեր են առաջնորդում թիմը։ Ցավոք այս process-ների վրա ուշադրություն շատ քիչ են դարձնում ու դա ազդում է արդյունքների վրա։ Ու երբ որ ուշադրություն չես դարձնում process-ների վրա, ասենք միտինգներից հետո չես հասկանում, թե ինչի թիմը դժգոհ մնաց, այն դեպքում եւ բոլոր հարցերը քննարկվել է եւ լուծում է տրվել։ Պետք է ուշադրություն դարձնել շփմանը եւ քննարկումների մասնակցությանը, որոշման կայացմանը։ Օրինակ, եթե ամբողջ թմում 1-2 հոգի է որոշում կայացնում, արդեն իրականացման ժամանակ կարող է թմի անդամները չաջակցեն այդ որոշմանը։ Կոնֆլիկտներ։
Կոնֆլիկտները անխուսափելի են, կոնֆլիկտները միշտ լինում են, այստեղ պետք է ուշադրություն դարձնել, թե ինչպես է լուծվում։ Դա լինում է ինչ-որ կոմպրոմիսով, թե մրցակցությամբ, թե համագործակցությամբ։ Առաջնորդություն, թե ով ում վրա ավելի շատ ազդում ու խոսքն ավելի շատ անցնում։ Բարոյական մթնոլորտ, դա շատ կարևոր է թմի ներսում եւ անհատական վարք։ Սրանք ուսումնասիրելով հասկանում եք, թե որ փուլում է գտնվում թիմը։ Թիմի զարգացման փուլերն են։ Կողմնորոշում։ Պատկերացրեք նոր պրոյեկտ եք ունեցել, նոր պրոյեկտ է եկել, հավաքվել է նոր թիմ եւ փորձում եք հասկանալ, թե ոնց կլուծեք այդ խնդիրը։ Թիմը ընդհանուր շատ ողջավորված է, կատարվում են որոշակի քննարկումներ, մեծ սպասելիքներ ունեն, բայց դեռ լավ չեն պատկերացնում խնդիրը, լավ չգիտեն լուծման ուղղությունները, նաև անհանգստություն ունեն որոշակի, թե ինչպես կինտեգրվեն թիմում, կհերիքի իրենց գիտելիքները այդ խնդիրները լուծելու համար, թե չէ։ Հաջորդ ստեղ ուրեմն ամենաառաջինը, ինչը որ պետք է արվի ղեկավարի կողմից, դա հստակ բացատրելն է խնդիրը, թե ինչ խնդիրներ ու նպատակներ կա, որ թիմը պետք է լուծի։ Դա մարդկանց տալիս է գաղափար, թե ինչ են իրանք իրար հետ աշխատում, որ ուղղությամբ պետք է գնան։ Երբ որ գաղափարը ու նպատակը հստակ բացատրված է, այդ նաև օգնում է, որ աշխատանքի ընթացքում համեմատեք արդյունքը գաղափարի հետ, որպեսզի հասկանաք ճիշտ ուղղությամբ եք գնում, թե որոշակի շեղում կա։ Եթե չբացատրեք, կստացվի թմում մի հոգի մտածում է, որ ինքը փոխում է ամբողջ աշխարհը, իսկ այն մյուսը ուղղակի գալիս է գործի աշխատավարձ ստանալու համար։ Երկրորդը դա հիասթափություն փուլն է, սա զարգացման երկրորդ փուլն է, որը էլի սովորական է։ Այստեղ արդեն մարդիկ ծանոթացել են պրոյեկտին, գիտեն ինչ այնտեղ կատարվում, պատկերացրեք նորից միտինգ է, մեկին հարցնում են, չես ինչ բանը չես արել, ինքը շատ սուր է դա անցալում, ասում է ես արել եմ այս մեկի մեղավորվածությունն է, այն մեկը տեղից վերակենում, ասում է չէ, ես լրիվ ժամանակին տվել եմ, այստեղ կա այս փուլում կա լարում թմի մեջ, կա ինքնավստահության ցածր մակարդակ, մեկը մյուսին չի վստահում։ Այստեղ լավ, այս փուլին էլի հենց կվերադառնամ։ Չորրորդ փուլը դա արդյունավետությունն է։ Պատկերացրեք նորից, որ միտինգ է, մարդիկ շատ ակտիվ քննարկում են բոլոր խնդիրները, տալիս են լուծումներ, նոր լուծումներ են առաջարկում, քննարկում են այդ նոր լուծումները, գտնում են ինչ-որ այլ տարաձայնություններ, նորից լուծում են, ամեն ինչ հարթ է ընթանում, ոչ մի խնդիր չկա, միտինգը վերջանում է, բոլորը բավարարված անցնում են գործի։ Հիմա ես երկուսի արանքում հիասթափությունից ու դեպի արդյունավետություն պակասում է մի հատ շատ կարևոր կտոր, որտեղ որ հիմնականում թմերը հասնում են ու տեղից շատ դժվար են անցում կատարում։ Այդ կտորը կոչվում է ինտեգրում։ Այս փուլում եկեք նորից պատկերացնենք, որ միտինգ է, մի քանի հոգի քննարկում են խնդիրները, որոշակի լուծումներ են տալիս, ընդհանուր բոլորի տրամադրությունը բարձր է, հասկանում են պրոյեկտը ինչ է, իրանից ներկայացնում, լուծման տարբերակները գիտեն, երկու հոգի քննարկում են, մի քանիսը հեռախոսի մեջ սկրոլ են անում, TikTok են նայում, մի քանիսը մտածում են, թե անիմաստ միտինգը երբ է վերջանալու, որ գնանք կոֆե խմենք, կոֆեն քաղցր խմենք, թե դառը խմենք, ասենց ինչ որ մտքեր են, ու այս փուլում շատ վտանգավոր է խմբակային մտածելակերպը, դա այն է, որ մարդիկ չեն ուզում խմբի ընդհանուր մտածելակերպին դեմ գնալ, ինչ որ այլ լուծումներ առաջարկել։ Այս այն կարևոր կետն է, որ պետք է կատարվի ղեկավարի կողմից ճիշտ ղեկավարում։ Այստեղ հիմնական ինչ պետք է արվի, դա պետք է ապահովի բոլորի ներգրավվածությունը այդ քննարկումների մեջ, դիտարկվի լուծման այլ տարբերակներ ու թմին տրվի ազատություն, որ իրենք որոշում կայացնեն, թե որ ուղղությամբ են գնում։ Եթե այս ամեն ինչը գրաֆիկի տեսքով դիտարկենք, առաջի փուլում տեսնում եք, որ բարոյական մթնոլորտը շատ բարձր է, բոլորը ոգևորված են, բայց արդյունավետությունը ցածր է, քանի որ հենց ծանոթ չեն պրոյեկտին։ Երկրորդ փուլում կտրուկ բարոյական մթնոլորտի անկում է եղել։ Դրանից հետո կամաց սկսում է բարձրանալ եւ բարոյական մթնոլորտը եւ արդյունավետությունը ինտեգրում փուլը, ու դրանից հետո արդեն արդյունավետ փուլն է, որտեղ համ բարոյական մթնոլորտն է բարձր, համ արդյունավետությունը։ Այս որպեսի թիմը այս փուլերում հերթով անցում կատարի,
պետք է որ ղեկավարը օժտված լինի մյուս կարևոր հատկությունով, դա ճկունությունն է, ինքը ընտրի այն ղեկավարման ոճը, որը որ թմին կօգնի այս փուլերը հաղթահարել։ Ասեմ, որ այստեղ կարա թիմը մնա ինչ-որ մի փուլի մեջ երկար ժամանակ, կարա շատ արագ անցում կատարի ու ոչ էլ հասկանա, որ ինքը այդ փուլում է եղել, այդ ամեն ինչը կախված է ղեկավարման ճիշտ մոտեցումից։ Ղեկավարման ոճերը գիտեք կա ավտորիտար, կա դեմոկրատական, ավտորիտար մոտեցումը դա այն է, երբ որ մի հոգի ասում է, թե ինչ պետք է արվի, ոնց պետք է արվի, ով պետք է արվի, ով պետք է անի, ուստեղ հիմնական շեշտը դրած է արդյունավետության բարձրացման է, այս փուլում, այս ղեկավարման ոճի դեպքում շատ վտանգավոր է բարոյական մթնոլորտի վրայի ազդեցությունը, քանի որ մարդիկ իրենց ճնշված են զգում, ազատություն չեն ունենում կատարել իրենց որոշումները, իրենք որոշում կայացնեն ու բարոյական մթնոլորտը իջած է լինում։ Հաջորդը դա դեմոկրատական մոտեցումն է, երբ որ դու լսում ես թմին, գովում ես թմին, ընդունում ես թմի որոշումները, այստեղ շատ բարձր բարոյական մթնոլորտ է տիրում ու արդյունքին հասնելու հիմնական խթանը հենց այդ բարոյական մթնոլորտն է։ Բայց այստեղ էլ վտանգ կա, որ չնայած թիմը իրան լավ ազգում, խնդիրները սկսում են չլուծվել ու թիմը սկսում է ուղղակի գործ չանել։ Ու որպեսզի այս անցումները ճիշտ կատարվի, պետք է այն ճկունությունը, որ ասում է, այդ ճկունությունը ունենաք ու ամեն մի փուլում ճիշտ որոշում կայացվի, թե որ ղեկավարման ուղղությամբ եք գնում։ Օրինակ առաջի փուլում այստեղ ավելի շատ ավտորիտար մոտեցում է պետք, երբ որ դուք շատ ղեկավարում եք ու թմին քիչ աջակցում, այդ հենց պետք է նաև թմին, որտեղ իրանք խնդիրներից տեղյակ չեն, չգիտեն թե ինչ պետք է անեն ու ճիշտ ղեկավարումը իրանց էս օգնում է, որ այս փուլից շուտ դուրս գան ու անցնեն հաջորդ փուլ։ Հաջորդ փուլը դա երբ որ թիմը հասկանում է, որ խնդիրը ավելի բարդ էր, քան իրենք պատկերացնում էին ու հիասթափության փուլն է։ Այստեղ արդեն դուք պետքա ձեր մոտեցումը փոխեք որպես ղեկավար, լինի շատ ղեկավարում, բայց նաև շատ աջակցություն։ Փորձեք լուծել այն բոլոր խնդիրները, որոնք որ այս փուլում առաջացել է, բայց նաև աջակցեք թմին, որ դուխ տակ, լուծեք կոնֆլիկտները, որ այս փուլից ինչքան հնարավոր է արագ կարողանաք դուրս գալ։ Երրորդ փուլը դա ինտեգրում փուլն էր, որը հիմնականում հասնում են այս փուլին թմերը շատ արագ, բայց այստեղ են իրանք երկար մնում։ Այս փուլում անհրաժեշտ է քիչ ղեկավարում, այստեղ արդեն փոխում եք ղեկավարման ոճը, այստեղ անհրաժեշտ է քիչ ղեկավարում ու շատ աջակցություն։ Այսինքն թողում եք, որ թիմը ինքը իրանով լուծումներ առաջարկի, ինքը իրանով առաջ գնա, բայց քանի որ հիասթափության փուլից են իրանք եկել այստեղ, իրաց մոտ ինքնավստահությունը դեռ բավարար մակարդակի վրա չի գտնվում ու այս փուլում ձեզ պետքա շատ աջակցություն թմին, որպեսզի բարձրացնեք ինքնավստահությունը, այդ համագործակցությունը միմյանց հետ, ու եթե հաջողվեց այս փուլից անցեք հաջորդ փուլ, այստեղ արդեն քիչ ղեկավարում ու քիչ աջակցություն է, այստեղ ամեն ինչ տեղի է ունենում թմին ներսում, թիմը թե կարողանում է ինքը իրան ղեկավարել, թե կարողանում է ինքը իրան գովալ, ինքը իրան աջակցել։ Այստեղ հիմնական դերը ուղղակի դիտարկումն է, որ հետևեք թմին, եթե տեսնեք ռեգրեսիա եղելու հետ են գնացել փուլ 3, նորից փոխեք ձեր ոճը, քիչ ղեկավարում շատ աջակցություն, թմին էլի կարողանաք հետ բերել 4-րդ փուլ։ Ասեմ, որ ոնց որ աճա տեղի ունենում, այտենց էլ ռեգրեսիա տեղի ունենում, դա էլ պետքա հետևեք, որպեսզի նման բան տեղի չունենա, ու նաև ասեմ, որ պետքա ճիշտ հասկանաք, թե թիմը որ փուլում է գտնվում, սխալ հասկանալու դեպքում ու սխալ ղեկավարման ոճ ընտրելու դեպքում կնպաստի նման, որ էլի ռեգրեսը շարունակվի։ Երևի այս թեմայով այսքանն էի ուզում խոսել, փորձում էի տեղավորվել ժամանակի մեջ։ Ասեմ, որ ունենք բաց հաստիկներ, կարող եք միանալ մեզ, մեր թմին, եթե հարցեր ունեք, սիրով կպատասխանեմ։ Լսում եմ։ Վերջի փուլը քիչ ղեկավարում, քիչ իսկ կա փուլ, որով ընդհանրապես ղեկավարում պետք է, այսպես կոչված բիրյուզային կազմակերպություններ, կոլեկտիվներ կան դες։ Այս փուլը կարելի ասել հենց այդ փուլն է, որտեղ ղեկավարում ասելով ուղղակի կարող է շատ փոքր հարցեր լինի կամ ինչ-որ բաներ, որոնք որ հենց ղեկավարը պետք է լուծի, թիմը չի կարող լուծել, այդպես ուղղակի կողքից sense հետևում են, որ ամեն ինչ նույն ընթացքով գնա։ Այսինքն այդտեղ շատ քիչ ղեկավարում ասելով դա ոչ թե անմիջական ներգրավվածությունն է թմի հիմնական գործունեության մեջ, այլ կողքից, եթե ինչ-որ բան կա, որը
մենակ դուք կարաք լուծեք օրինակ, ասենք չգիտեմ, ինչ որ օրինակ վերեմ, ինչ որ մի հատ հարց կա, որը ինչ որ մի հատ կլիենտ կա, այդ կլիենտի հետ անձամբ դուք պետք է ինչ որ կապ հաստատեք, ինչ որ մի հատ հարց լուծեք օրինակի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես մի հատ հետ գնամ։ Վստահության մթնոլորտը իրականում թմային աշխատանքի ու բավարարվածության կետերի մեջ է ընդգրկված։ Ինչ կետերով անել, որպեսզի վստահության մթնոլորտը գնա առաջ, նախ պետքա մարդկանց բերեք մի հատ ընդհանուր դաշտ, որ իրանք կարողանան կատարել քննարկում։ Իրանք առաջարկեն լուծումներ ու իրանք հենց այդ լուծումները իրանք քննարկեն։ Նաև պետք է այստեղ ուշադիր լինեք, որ այդ քննարկումը չտանի կոնֆլիկտների։ Միանգամից չբորբոքվեն ու չգիտեմ ամեն մեկը իր կարծիքը առաջ տանի։ Դրա կարևոր կետերից մեկը նաև է նա, որ եթե տեսնում եք կոնֆլիկտ է գնում, մեկը մյուսին չի լսում, ասենք հերթով ամեն մեկը իր կարծիքը ասի, հետո ամեն մեկը հիմնավորի, թե ինչով է իր կարծիքը լավը։ Օրինակ դասական Scrum Agile համակարգերը որ կան, իրանք շատ բաներով հիմնված են հենց այս գաղափարների վրա։ Ուղղակի իրանք ավելի շատ հարմարացված են հենց այդ պրոյեկտի ղեկավարմանը։ Շնորհակալ եմ։ Չէ, ոչ թե ավտորիտարի դեպքում արդյունավետության բարձրացմանն, այլ ավտորիտարը ավելի շատ թմից արդյունք է պահանջում ավտորիտարի դեպքում։ Այսինքն ավտորիտարի դեպքում դուք ասում եք, եկեք հետ գնամ գրաֆիկի մասը, հա։ Ավտորիտարը ավելի շատ մի րոպե։ Ավտորիտարը ավելի շատ լինում է այս առաջի փուլում, որտեղ որ ինչա պետքա որ ամբողջ խնդիրը բացատրվի, պետքա որ ինչքան շատ հարց կա, որտեղ sense պատկերացրեք, գնացել եք մի հատ թիմ, որտեղ կա ինչ որ թիմի անդամները նոր են, պրոյեկտը նոր է, ոչ իրար նորմալ ճանաչում եք, ոչ պրոյեկտից գաղափար ունեք, ձեզ տալիս են պրոյեկտը, ասում են դե լուծեք ու իրանք գնում են առանց ինչ որ բանի։ Դուք այդտեղ ունեք լիքը ինֆորմացիայի պակաս, ոնց որ տանեն գցեն մի հատ բաստով ու ասեն լողա դուրս արի ապ առանց իմանալու թե որ կողմ պետքա լողա քիչ պետք անեք։ Այստեղ ավտորիտար մոտեցումը ավելի շատ պետքա որ ձեզ ասեն այս ուղղությամբ լողած անպայման հանկարծ չշեղվես, ըստ գնա էս արա ու կհասնես ապ։ Իսկ ինքը բերում է նրան, որ ավտորիտար մոտեցումը ոչ թե գնում է նրան, որ արդյունավետությունը բարձրացնի, այլ ավելի շատ ինքը արդյունքի վրա հիմնված ղեկավարման ոճ, այսինքն ինքը թմից պահանջում է մենակ արդյունք, առանց այդ բարոյական, այդ հոգեբանական այդ մթնոլորտը ապահովելու։ Այսինքն հոգնածես ոչինչ նստի գործարը կապ չունի։ Արդյունքը կարող է եւ լինել, նես չի որ չի կարող լինել, ուղղակի թիմը իրեն ճնշված է զգում ու ինքը այն արդյունավետությամբ գործ չի անում, որը որ կարող աներ։ Ինքը էլի արդյունքին կհասնի, բայց այն արդյունավետությունը չի լինի, այն ժամանակը չի լինի, որ ժամանակում կարող հասներ։ Եթե ասենք բարձր տրամադրությամբ լիներ, հանգիստ լիներ, իմանար որ ճնշում չկա։ Շնորհակալ եմ։ Լավ, ոնց որ հարցեր չկա, եթե հարցեր չկա, ավարտենք։ Շնորհակալ եմ։
Չունի, Քրիստին էլ չգտանք։ Չգամ ես։ LinkedIn-ում էլ չգտանք։ Այս մարդկանց թեգ անել չի լինում։ Դա Twitter-ում կա։ Twitter-ում կարա։ Ապա Facebook-ում ոնց Twitter-ում թեգ անեմ։ Yeah, we're not. Ես միկրոֆոն պետք չի ասած բարձրախոսենք։ Չէ, պետքա լայվի համար։ Ահա։ Եթե հենց ուզենաց, որ ընկեր մայորը չլսի, նոր Անդրանիկը ու չուզի, որ ընկեր մայորը լսի։ Անդրանիկը գայգրաս ընկեր մայորին սաղ կտա։ ինք կպատմի ասում։ Ժորդ, իսկ ով գիտես, միկրոֆոնը պետքա միացնել։ Միացնեմ այսօր սովորեցի դրանից։ Չէ, ձևը գիտեմ, բայց ուզում եմ ասեմ, միացավ, всё։ Լավ։ Իրեկույթ 4 սկսում ենք։ Բարև ձեզ։ Այսօր մեզ մոտ 1 ժամանոց այսպես քննարկում կլինի կիբերանվտանգության թեմաներով։ Թեմաները շատ են, բայց կփորձենք երկուսի վրա կանգնել են թեմաների վրա, որոնք շատ տրամաբանական են, մեկը դա պատերազմի ժամանակ կատարվածի հենց այս տեսանկյունից բնականաբար վերլուծություն, վերաիմաստավորում, ես ոնց ուզում եք անվանեք։ Երկրորդը մի թեմա է, որը այդքան էլ շատ չի խոսվում։ Չնայած ես ձեզ ասեմ, որ պատերազմի թեմաներն էլ ներս չի, որ շատ են խոսում, օրինակ ձեզ բերեմ կոնկրետ իմ մի պրոբլեմից, ես Freedom House-ի տենց զեկույց կա, կոչվում է Freedom on the Net, այսինքն ինտերնետում ազատությունների զեկույց է, Հայաստանի զեկուցողը ես եմ, եւ ունեմ շատ մի կոնկրետ խնդիր։ Հայաստանում արգելափակված են եղել ու մինչև հիմա մի քիչ էլ շարունակում են լինել ադրբեջանական եւ թուրքական կայքերը եւ ես չունեմ ռեֆերենս բացի իմ հոդվածից, իսկ դա այդքան էլ գեղեցիկ չի, երբ որ դու ինքդ քո վրա ես հղում անում, այն ոնց որ Facebook-ում ինքդ քեզ լայք ես էլի, մոտավորապես տենց բան է։ Չկա ոչ միտեղ գրած դրա մասին։ Որտեղ։ Ну, ուզում ասեմ, չկա ինչ որ կազմակերպությունների կողմից զեկույց դրա մասին, հայտարարություն եւ այլն եւ այլն։ Ես ստիպված քո թվիթն ենք վեկարելու էլ ինձ որ ասած։ Լրիվ, հա, open source ծրի եւ այլն։ Եվ մյուս թեման դա գլոբալ առումով ինչ որ հարցով կապ ունի, ինչ որ հարցով կապ չունի, դա ընդհանրապես պետության կողմից թվային կիբեր ոլորտում ասենց ասեմ չարաշահումների մասին։ Դա միշտ էլ ինչ որ չափով եղել է, բայց Հայաստանում դա եղել է տենց կատկթալով, հիմա կարծես թե մենք տենց բավականին հետաքրքիր փուլ ենք մտնում, երբ որ աննկատ, բայց այս ամեն ինչը բավականին դրջանում, հա։ Մասնակիցներին ներկայացնեմ Քրիստո Անդրանիկը Իլուրիա Security-ից են։ Իրանց ոչ միտեղ ման մի եկեք բացի Twitter-ից, իրանք տենց թաքնված անձնավորություններ են։ Կարենը Գասպարյան, ադը ճիշտ էին ասում են, մի դերստեղ սուրճ։ Կարենը Գասպարյան Cybersec ճիշտ եմ ասում, չէ։ Սահմանափակում ենք դրանով ես անգամ Cybersec։ Ու ինչ որ լիքը ծիծիլիոն ուրիշ բաներ։ Հասմիկ Ալավերդյան IT Security։ Անա միշտ խառնում եմ ձեր անունները, IT Security-ից պետք է բրենդինգի վրա աշխատենք։ Ռուբոն Մուրադյան, չգիտեմ, քեզ հիմա ոնց ներկայացնեմ այս պահին։ Կակուգոդնը Ռուբեն Մուրադյան, իմ հեռախոսում ինքը գրված է որպես Պասկալ, ով գիտի իրան շուտվանից միշտ Պասկալ ա եղել, հիմա էլ է ժամանակ մնալ, չպետք է մեկվա ջահելություն էլ այդ արժեքները, ես չեմ հասկանում, էս ինչ վիճակ է, հա։ Վախտին զանգում ասում են Պասկալին կարելի է ամենա Այո։
Ну, ինձ թվում է սկսենք պատերազմից, ու ճիշտ ասած չգիտեմ ոնց սկսենք, երկար մտածում եմ ում առաջինը ձայնը տամ, այն մարդկանց, որոնք եղել են առաջնագծում այս տիրույթում, բոլորն էլ եղել են, բայց կարող է տամ այն մարդուն, որ եղել է նաև իրական առաջնագծում, դենց որ սկսենք այն կողմից, Ռուբոյին փոխանցեմ։ Коллеги, здравствуйте. Собственно говоря, про то, что было во время войны, я как-то затруднюсь сказать, ну вот в области кибербезопасности я затруднюсь сказать вот так вот на публику, тут сидят дамы, и, соответственно, это ограничивает мой лексикон. Но вообще, да, я говорил на эту тему 2 раза на ARMSEC 2020 года и на reInvent, вот совсем недавно. Вопрос здесь даже не в том, что то, что произошло, это было позорно. Проблема в том, что за те 8 месяцев, которые прошли после войны, мы все видим, что не извлечено никаких уроков. Как, собственно говоря, и по всем остальным направлениям. Да? И если в случае с реальной военной угрозой у нас есть надежда, что кто-то, я не знаю, там русские миротворцы, то ли пограничники, то ли Владимир Владимирович, то ли еще кто нас защитит, то в случае с кибербезопасностью такой надежды нет. И я хочу это подчеркнуть, и я хочу это совершенно четко оформить. Потому что решение проблемы начинается именно тогда, когда вы проблему осознаете. Если вы поступаете как страус, то есть суете голову в песок и делаете вид, что этой проблемы нет, либо то, что происходило в Армении всегда, когда вы решение этой проблемы передаете людям, которые пишут какие-то стратегии, которые никто не исполняет, то, собственно говоря, происходит то, что произошло. Да? Чтобы далеко не ходить, я могу сказать, что за время войны мы можем говорить о 30 утечках информации, и это те 30 утечек, о которых известно из азербайджанских источников. То есть это то, что азербайджанцы захотели, чтобы мы увидели. И совершенно не факт, что это все то, что они у нас увидели. Когда мы говорим о том, почему такое произошло, мы должны осознавать, что это результат преступного бездействия. И это преступное бездействие строится на очень важном элементе. Этот элемент – уверенность в том, что CyberSec Community обязана государству помогать бесплатно и бегом. Подтверждение этому, по крайней мере, 2 человека, здесь сидящие, участвовали на встрече с государственным деятелем 27 сентября, в первый день войны, где этот государственный деятель предлагал нам заниматься преступлением. То есть вот я подчеркиваю логику. Он собрал людей, профессионалов в области, и предложил заниматься преступлением. В первый день войны. Безграмотность, построенная на уверенности того, что можно делать все, не задумываясь о результатах, не задумываясь о последствиях, не задумываясь, ну я не знаю о чем, собственно говоря, и привела нас к тому, что произошло во время войны, и является гарантией того, что никто никогда не выучит тех уроков, которые написаны кровью специалистов по безопасности в стандартах и в the best гайдлайнах и во всей остальной литературе. В нашей области люди всегда предпочитали катицак книги. Но, собственно говоря, не нужно удивляться тому, в какой именно субстанции мы сейчас находимся. Самджин? Ինձ թվում է կարող է ցանկություն Ողջույն։ Ռուբենը շատ տենց գլոբալ, բայց շատ դիպուկ ներկայացրեց ընդհանուր իրավիճակը պատերազմի օրերին եւ իրավիճակը արդեն իսկ սուր էր դեռ մինչեւ պատերազմը Տավուշյան դեպքերի ժամանակ եւ եթե մի քիչ ավելի մանրամասնենք
որ Ռուբենը ասաց լեքսիկոնը չի հերիքում բացատրելու եւ արտահայտվելու թե ինչ էր տեղի ունենում, որպեսզի ավելի լավ հասկանաք ինչ էր տեղի ունենում, մեր գրեթե բոլոր պետական կայքերը կոտրվեցին, բոլոր պետական կայքերը, բացի այդ ունեցանք խայտառակ չափով արտահոսքներ, տվյալներ, անձնական տվյալներ, մի խոսքով սարսափելի իրավիճակ եւ այստեղ եթե կայքի կոտրելը, հա, այդ մի քիչ ավելի իմիջային բնույթ է գրում, ապա այդ ներքին փաստաթղթաշրջանառության համակարգերը, որոնք ադրբեջանցիները կարողացան ձեռք բերեն, որտեղ կա համարյա ամեն ինչ քո երկրի եւ պետության մասին, այդ ոչ մի կերպ չի կարելի արդարացնել եւ դրա վրա աչք փակել եւ ամենասարսափելին նա որ մինչեւ այսօր մենք չգիտենք ինչ ծավալի, այսինքն մենք գիտենք այն ինչ որ մեզ ցույց են տվել ադրբեջանցիները եւ այդ արտահոսքները տեղադրվել են համապատասխան կայքերում եւ այլն, բայց ինչ ծավալների մասին է խոսքը եւ ինչ սենսիտիվության ինֆորմացիայի մասին է խոսքը, մենք կարող ենք միայն ենթադրել ու ոնց է այդ իրավիճակը փոխվել այսօր, մինչև հիմա անհայտ է։ Այսինքն այդ անհատական տվյալների պաշտպանության համար ով է պատասխանատու, այդ կառույցը ով է, ումից պետք է մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պահանջեն պատասխան, թե ինչ ա եղել իրաց տվյալների հետ, այդ կառույցներն էլ են անհայտ, որտեղ sense մեկը ոնց որ գցում է մյուսի վրա։ Ընդհանուր պատկերը մի խոսքով sense ոչ բարվոք եւ ոչ լավ, ոչ մի լավ բան չի կարելի ասել։ Շատ տխուր իրավիճակ է հաստատի։ Ոնց որ քելեխի սեղանը մի քիչ գոնե։ Ոնց է շատ տխուր նոտաներ է իրականում։ Չէ, իրականում պետք է գիտակցենք, որ այսինքն post factum ենք մենք հիմնականում զբաղվում ինչ-որ security incident-ներով, շատ քիչ կազմակերպություններ, անհատներ կան, ովքեր որ preventive միջոցառումներ են կազմակերպում, իսկ օրինակ ինձ պատերազմի ընթացքում այդ բազմաթիվ ռեսուրսներ, կայքեր որ կոտրվել էին, հիմնականում իրանք չեն կոտրվել, չգիտեմ, մի շաբաթվա ընթացքում, իրանք կոտրվել էին, չեմ օրինակ կես տարվա կամ ավելի շատ ամիսների ընթացքում, ինչը որ միանշանակ թույլ էր տալի այդ կայքերի, համակարգերի, ցանցերի տերերին ավելի ոնց զգոն լինել, հասկանալ, որ ներսում գոյություն ունի ակտիվություն, բայց քանի որ մենք մեր չեմ հայկական մենտալիտետին համաձայն, դա նույնը բժշկության մեջ է, չեմ մեր մոտ, դուք միջով շատ լուրջ շոտախնդիր չի լինում, ոչ ոք չի գնում բժշկի, պրոֆիլակտիկ ոչ ոք չի ստուգում, բոլորը ուզում են post factum, արդեն եթե մի տեղը ցավում է, որպես ռեզուլտատ վերացնեն։ Այն նույնը պետք է կիբերդաշտում, անպայման ինչ-որ միջոցառումներ է պետք կազմակերպել ու փառք Աստծո արդեն կա community, այսինքն եթե մենք խոսենք, չգիտեմ, մի 10 տարի առաջ, մարդիկ ասեն, բայց ինչ անենք, ինչ միջոցառումներ ձեռնարկենք, այսօր ադրությամբ արդեն կա բավականին հետաքրքիր community, ասենք ասենք միգուցե ինքնից վերջնական ձևավորված չի, բայց գոյություն ունի անհատներ, կազմակերպություններ ու միանշանակ կարելի է դիմել եւ ես վստահ եմ, որ կօգնեն այդ հարցում։ Այսինքն պետք է պատասխանատու մոտիկանալ, թեկուզ եթե, չգիտեմ, վիզիտ կա, օրինակ կայք եք բացում, մեկը դուք պետք է հասկանաք, որ ինքը իրանից միգուցե անձնական տվյալներ չի մշակում կամ պահպանում, բայց, չգիտեմ, 100 հատ վիզիտ կա կայք, որ կոտրում են, ամենտեղ ասում են ադրբեջանցիներն, օրինակ, ադրբեջանցիները կոտրեցին 100 հատ հայկական կայք, այսինքն դա մինիմում իմիջային խնդիր է, մինիմում, բայց ցավալին է նա, որ այդ իմիջային ռիսկը հիմնականում ամենափոքրն է լինում։ Ոնց էլ լինի, ինչ-որ անձնական տվյալներ որևէ կարգի շրջանառվում է եւ արտահոսք է տեղի ունենում։ Մի քիչ լավ բաներից, սեպտեմբերի 27-ը չէ՞ ճիշտ եմ հիշում։ Մենք այդ օրը ունենք CTF, Capture the Flag Competition, որը Սայհավ Արմենիայի հետ ենք կազմակերպել, on-line էր, իդեպ, որտեղ COVID ու մեկ էլ հենց կիրակի առավոտ արթնանում ենք ու տեսնում ենք լուրերը, միանգամից բոլորը, ովքեր որ Հայաստանից են խաղում, ISTC-ից բոլորը վազում են միանգամից Մերգելյան, ու այնտեղ տեսնում ես հրաշալի 60 հոգի, 80 հոգի կամավոր, բոլորը տարբեր background-ով եկել են ինչ-որ գործ անելու։ Կապ չունի ով ինչ ուզում գործ անի, ամենը ինչ-որ skill set ունի, որը ուզում ենք utilize անել։
Դա լավ կողմն էր, վատ կողմը նա էր, որ հասկացանք, որ մենք ունենք skilli լավ gap։ Շատ լավ gap կար skillների, որովհետև նախաբար սենյորներ չկային, որտեղ դե սենյորները երկրում չեն, մարդիկ գնում են հիմնականում, այդ մեկ ու մեկ էլ հասկանում ես, որ մարդկանց մոտ շուկայի պահանջարկի պատճառով fundamental գիտելիքները չկա։ Ու ես չէի կարող գնալ ինչ-որ մեկին ասել, ես sense բան եմ ուզում։ Ես պետք է գնալ իրան ասեի, թե ինքը ինչ պետք է անի, որ ես դա ստանամ։ Ու այդ ահագին պրոբլեմատիկա դառնում, երբ որ դու ունես incident response երկրով մեկ։ Ու այդ դոմինոյի նման սկսում է շարունակվել, որտեղ մեկը օրինակ բնականաբար մենք ենք մեր գործերը անում, դա մեր phishing-ն է, սա է, նա է, ու երբ որ մեկին ասում ես, ասենք phishing ես ինչ բարձրացրու, ինքը ասում էր օք, ու ինքը ասենք բարձրացնում էր Kubernetes-ի infrastructure, երբ որ ասենք մի հատիկ կայք է պետք ես։ Այն որ ջան, հասկանում եմ դու 2 միլիոն փող ես ստանում ինչ-որ կազմակերպությունից, բայց ինձ ուղղակի մի հատ կայք է պետք, որտեղ որ տատին պետքա parol գրի կամ ասենք Wi-Fi, ու այդ level-ը ահա որ gap-ը մեծ եղել շուկայի պահանջարկների պատճառով։ Բայց այդ մի քանի շաբաթում բոլորս այդ թեմայով խոսացինք ու մարդիկ սկսեցին արդեն հասկանալ, որ tooling-ը էական չի, էականն այդ կարևոր ռեզուլտին հասնելն է ու արդյունքում այդ loop-ը էլի կարողացանք փակել ու հուսում եմ այդ նույն ձև կշարունակվի։ Ու մեկ էլ վերջի վատ կետը, հիմա թե տանցնենք վատին, նա էր, որ ասենք իմանում ես, որ կառավարական ինչ-որ մի բան ա եղել ու զանգում ես, ասենք ազգանավ տանգություն, ասում եք զանգեք կառավարություն, զանգում ես կառավարություն, ասում զանգեք նրան, զանգում ես դրան, զանգում ես նրան, հետո հասկանում ես, որ ոչ մեկ հետ կապ չունի։ Ու քո 60 կամավորները դառնում են contact person-ը կառավարության տարբեր մարմինների համար։ Ու այդ շատ լուրջ խնդիր է, որը դեռ պետք է հասկանալ, ոնց պետք է այդ խնդիրը լուծել։ Դեր այդքանը։ Սոնին երկու գետրոնի մասին ավելի շատ հիմնականում ուզում խոսալ, առաջին խնդիրը, որ Անտոն ասեց, մարքետը, որ որոշում է թալենտները, մենք որ գալիս են մեզի 60-70 հոգի, մենք որ հասկանանք ինչ տեսակի task-եր պետք է տանք, պետք է մենք բռնենք manually, հարցնենք դու ինչ գիտես technically։ Այդ ժամանակ որ հարցրեցինք, մի քիչ շատ տեսանք նոր trendy եւ hipsterական տեխնոլոգիաները որ կան, ավելի շատ են օգտագործում։ Այդ մարքետից ակախված, ասենք որ ուսանողը սովորում է չգիտեմ security կամ հետաքրքրված է security-ում, ավարտում է եւ նայում է որ մեկը գայթ է security job մնա գտնել Հայաստանում չի գա։ So ստիպված է սովորի PHP, web app development, mobile or whatever, որ գրնա ու աշխատի։ So market-ը կուտակված դառնալու ընթացքում market-ը որոշեց career-ը աշակերտում։ So դրա համար մենք lack of talent ունենանք այնտեղ։ Իսկ երկու կետը այդ organization-ի խնդիրն էր, որ մեկ հատ մարմին չի գա, որ մարմինը սելով community կարող լինի, որ ամենուն հետ գնա connect-նել, կառավարության հետ, private entity-ներն հետ, որ լիքը private entity-ներ կան, լիքը man force ունեն, լիքը like technical enforcer ունեն, ասենք server-ներ, որ գնան դրամատրեին, բայց point of contact-ը շատ դարբեր էր։ Ունում ես մեկ մոտ բան ես ասում են, չէ, ես I know this contact is general, I'm talking with the general, I'm not going to work with you. So avանք խնդիրներ կար, so մեկը trust-ի խնդիր կա այնտեղ, որ մեկ օքի լինի, so դրա համար գնահանդրեմ էդի անց չլինի եւ community based լինի, ամեն մարդ trust ունենա community-ին եւ ամենը դասավոր է եւ ամեն իր հետ գտնի ամեն connection-ները։ So ադի շատ երկար ժամանակ է դեպքում մինչեւ այդ բանը անենք, so առաջին դրա համար մենք աշխատում ենք սա community-ին սարքենք, ամեն հակներն նույն սենյակի մեջ բերենք defensive and offensive. Where it was difficult to organize and saying status very hard, and they're doing something else. You have other operation, so we need to have a unified vision and unified system, all of us under one banner. So that's the whole point. Merci, Mikchel, ես էլի հիմա ինձ մասնակցի տեղ դնեմ ու մի երկու բան էլ ես ասեմ։ Իրականում մի քանի կարևոր խոցելի կետեր ես էլ նշեմ, փորձեմ չկրկնվել։ Առաջինը Հայաստանում կա խնդիրներ ծածկադմփոց անելու գերագույն արվեստին տիրապետողների ահռելի բանակ։ Մի քիչ երկար նախադասություն ստացվեց, բայց ինձ թվում է հիմա հասկացաք։ Տավուշի դեպքերի ժամանակ ակնհայտ սիգնալներ կային, որ ադրբեջանցիները փորձում են մտնել, եթե ոչ մտել են պետական սերվերների մեջ։ Ես դա ում ասես զանգեցի, ինձ ցրեցին, վերջը ստիպված բարձրաձայն
դրեցի մոտս, որ գոնե այն վատ շամշանատ ձևով փորձեմ թեմայի շուրջ բան բարձրացնել։ Ինձ տենց բան արեցի, որ դու տենց PR-ում ես ճուրեշությունների վրա, կարճ ասած եւ այլն, բայց փորձ ցույց տուր, որ տենց էլ կար, որտեղ հաստատ հոկտեմբերի 7-ին չէին հարձակումը սկսել, էլի, ադրբեջանցիները, երբ որ մտան ուր հնարավոր է, ես կարող եմ ասել, որ դա կիբեր հարձակում չի եղել, դա եղել է պրակտոլոգիկ եւ գինեկոլոգիկ կիբեր հարձակում, այսինքն իրանք մի խորոճից մտել են, ուրիշ մարդու ուրիշ խորոճից դուրս են եկել, ու տենց այսենց։ Ես հիմա չեմ ուզում պատմել ինչեր են եղել, որտեղ մի քիչ ներսից էլ գիտեմ, բայց կարող եմ տենց թեթև նամյոկներ անել, որ շատ կարևոր կառույցներից մեկը անցավ բացարձակ թղթային շրջանառությանը, որովհետև իրանք չէին վստահում այլևս ոչ ոքի, որովհետև իրանք գաղտնի փաստաթղթերը հայտնվել էին բաց տեղադրված ցանցում ու շատ լուրջ խնդիրներ էր առաջանում միջազգային մակարդակի վրա։ Մի հատ շատ կարևոր դեմքի մեյլն էին կոտրել, իր մեյլով տվել էին իր Malbury recovery-ին, մտել էին իր Malbury-ի։ Մի հատ բեսանտ կարևոր մարդու պասպորտը ունեին իր սոցիալական ցանցերի, ուղղակի վերջում եկել լրվել էին two factor-ի վրա, բարեբախտաբար հետել հələ չտարան SMS-ները, բայց մինչև հիմա իմ համար հարց է այդ մարդու պասպորտը որտեղից այդ մտնողներին։ Դա ու պրոբլեմն նրանում է, որ այդ պրոբլեմների մասին ոչ ոք չի խոսում։ Այսինքն կա armdocs.org կայք, որի վրա այդ պորնոն դրած է։ Կարող եք մտնել ՊՆ-ից փաստաթղթեր, ԱԳՆ-ից փաստաթղթեր, նախագահական, կառավարություն, այսինքն այդ հələ դուք հասկանում եք, չէ՞, որ ամեն ինչը չի դրված, այսինքն իրանց հետախուզությունը ինչ որ բաներ ուղղակի ոնց որ trial version դրել է, որ տենակ ինչ կա, որտեղ լիքը բան կա, որ իրանք չեն ուզում։ Հələ պետք է կարդան, բան էլի։ Այդ դրա հետևանքները դեռ կարող տարիներ անց մեր վրա անդրադառնան, որովհետև ինչ որ գաղտնի այցերի մասին փաստաթղթեր կան, որը պատկերացնենք, էլի։ Եվ այլն։ Մյուս բանը դա կատարյալ եւ ֆունդամենտալ դեբիլությունն է, որը մտած է բարձր վիճակների մեջ ու դրան հակազդող պոլիսիներ չկան։ Ամենապրիմիտիվ օրինակը շատ բարձրաստիճան զինվորական պատերազմից մի տարի առաջվա բան եմ ասում։ Ինչ որ մեկը ասենց լրագրողներից մեկը նկարել է կողքից ու երևում է տենց ցենք որ բլոկնոտ, մաշնի բանալի բան, դե պատկերացնեք, տենց նկարների ձև կա, չէ՞, տենց ինչ է այս պահին կոմոդ գրպանում, բան եւ այլն։ Ու ՊՆ Nokia ու տենց սախ շեյր են անում, ասում են մալադեց բան, տենց շատ security դեմք է, ինքը սմարթֆոն չի օգտագործում, ՊՆ Nokia է օգտագործում, այսինքն այդ միֆը հասել է այն ամենաթոփ level-ը, այսինքն մարդիկ լրիվ լուրջ ՊՆ Nokia են օգտագործում, չնայած ինքը ամենավտանգավոր հեռախոսն է, որովհետև բաց GSM կապով է հեռախոսակցություններ գնում։ Ես թվաց երևի դե կարող է շուտ դրած այդ բան, մինչև որ արդեն պատերազմի օրերին մի հատ գնդի հրամանատար, որը հարավային ուղղությամբ էր կռվում, այսինքն այդ ժամանակվա Ջաբրայիլ, բան, որ պատկերացնենք։ В общем, that's զանգեց, ինչ-որ չէ, вообще խոճուճ պատմություն, իր կինը գրել էր իմ page-ին, լավ է, իմ կինը նկատեց, որ իմ page-ին եկել է գրած, հիմնականում դեռ ինչ-որ զառանցանքներ են գալի, այդ պահին բայց կարդում ենք։ Ինչ-որ դանատենից ջոգեցի, որ կարևոր բան է, հետ զանգեցի, պարզվեց ինքը այդ հրամանատարի կինն է, ու ես մարդու հետ խոսակցություն էր, պարզեց իրան բան է եկել Pegasus-ի բաներ, չէ։ Ես էլ COVID-ով պարկած, խնդրեցի Անդոյին բան, վերջը պարզվեց այս մարդը, լինելով այն մարդ, որը հարավում այդ ժամանակ կռիվ է տալիս, այն ամենածայրահեղ մարդերում, ձեռը iOS 11 է, ես չգիտեմ ինչ են կարողացել իրանից տանել, ինչ են կարողացել իմանալ, որ հասկանում եք, չէ, Pegasus-ը դա Տրոյան է հեռախոսների համար, որը եթե ընկավ հեռախոսի մեջ, full հեռախոսազանգերից բռնած տեղը բռնացնելով, ես իմ կամերան միացնելով, ինչ ասես, էլի։ Ու կարծում եմ այդ մարդը պարտավոր չի իմանալ,
այդ ամեն ինչը։ Իր գործը տրվելն է, բայց պետքա չէ ինչ որ մեկը լինի, որը այդ ամեն ինչը իմանա, թղթի վրա գրի ու օրինակ արգելի տենց բաներ։ Հատկապես եթե դու քո փորձի վրա ունես դեպք, որը աշխարհում տենց շատ քիչ է լինում, երբ որ քո երկրի ղեկավարը ու քո հետա հատուկ ծառայությունների ղեկավարը հեռախոսով իրար խոսում են, այդ գաղտնը լսվում է։ Դրանից հետո երևի չէ պետք է ասենց մի հատ սաղ սենց տակնու վրա անեին, ինչ որ պոլիսիներ գրեին, արգել էին օրինակ տենց խոսալ, ինչ որ հեռախոսներ ունենալ, բայց պարզվեց ոչ մի բան չի արվել։ Ես 2 ամիս առաջ տենց հանդիպում եղավ ու իմացա ֆանտաստիկ լուր։ Նոր մի կառույցում two factor են ներդնում պետական կառույցներին։ Հələ ներդնում են, հələ լավ լուր էլի, գցենք 2025-ի վերջում բոլորի մոտ SMS-ով two factor-ը միացրած կլինի, եթե դիմում գրեն իրանց ժեկի կառավարիչին եւ այլն, էլի։ Ես սա ամփոփելով ուզում եմ ասեմ, որ այն Բիսմարկը, որ ասում են մենակ ապուշներն են սեփական սխալների վրա սովորում, ճիշտ ուրիշների սխալների վրա սովորել, բայց եթե դու սեփական սխալների վրա չես սովորում, իսկ ո՞նց է կոչվում։ Ապուշի խորանարդը ո՞րն է։ Գրական կա, չկա, լավ, անցանք առաջ։ Ավելացնելու բան կա, շնորհակալություն։ Ես կուզենայի մի քանի հարցի անդրադառնալ, որ այստեղ քննարկվեց։ Հասմիկներ ասում Թավուշի դեպքերի մասին, հետո Թավուշի դեպքերի մասին մենք մի քանի անգամ խոսացինք։ Խնդիրը տեսեք որն է։ Անձամբ ես հավաքել եմ 2020 թվականի մայիսից սկսած մինչև պատերազմի օրը, որտեղ պատերազմից հետո ամսի 28-ին ես Մարտակերտում էի։ 23 data leak-ա տեղի ունեցել այդ ժամանակահատվածում։ 23 դեպք անձնական տվյալների կորստի հրապարակման ինչ-որ ձև տանելու, որ պատկերացնենք այդ ընթացքում եղել է Prime Minister AM կայքի deface, այդ ընթացքում եղել է մի շարք ուրիշ Իգավայեմի լոմեր։ Այսինքն առնվազն այդ ոլորտի մասնագետներին պարզ էր, որ ինչ-որ մի շատ տարօրինակ ու շատ խիտ ակտիվություն կա այդ ուղղության վրա։ Այդ 23 արտահոսքերի վրով կատարվել է 2 հետաքննություն ու 0 արդյունք։ Այսինքն ոչ մի բան չի հրապարակվել մեղավորների, պատասխանատուների, պատժվածների, ձեռնարկած միջոցների կամ ցանկացած ուրիշ բանի մասին։ Երբ որ Սամվելը ասում է, որ մենք ունենք շատ մեծ փորձ ծածկատափոց անելու, մենք հասկանանք, որ դա սիտուատիվ հանկարծակի ինչ-որ տենց բան չի, դա համակարգ է, որ աշխատում է այդ ամեն ինչը թաքցնելու ուղղությամբ։ Հատուկ ստեղծված պրոֆեսիոնալ համակարգը, որը ստեղծված է այդ բոլոր кейսերը լրացնելու նպատակով։ Այդ մեկը։ Երկրորդը, երբ որ մենք խոսում ենք դրա մասին, որ կարելի է անդրադարձել այդ հարցին, որ մենք պետք է prevention կանխարգելու այդ բոլոր кейսերը։ Ու հենց կարելի է բերել օրինակը նրա, որ մարդիկ չեն գնում պրոֆիլակտիկայի հիվանդանոց, երբ որ հիվանդությունը հասնում է ինչ-որ միտեղ, նույն բանանում, այդ օրինակ ես ուզում եմ վրա բերեմ, ես այդ պրոֆիլակտիկային կրոնական, չգիտեմ, հավատքի նման եմ վերաբերվում ու 6 տարի արդեն գնում եմ yearly medical check-up-ի։ 6 տարվա ընթացքում մեր Հայաստանում չգտամ երիկամի քար։ Խաչքար, քո չափերով խաչքար է։ Իմ չափերով քար էր, բայց գտամ պանկրեատիտ։ Ու բուժում էին ինձ պանկրեատիտից 9 ամիս, մինչև ես ամեն ինչի վրա թքած չթքեցի, չգնացի Մոսկվա ու Մոսկվայում այդ քարը գտա։ Հա, Կարեն ջան, խնդիրը տես որն է։ Մենք ունենք պրոֆեսիոնալներին, ոչ չգնահատելու այդ սխալ խոսքը։ Մենք ունենք counter professionalism, որտեղ եթե մենք պրոֆեսիոնալներին չենք հարգում, այդ նշանակում է, որ հարգանքը 0 է։ Խնդիրը այն է, որ համակարգը աշխատում է մեծ, պրոֆեսիոնալները ընդհանրապես խոսք չունենան այս ամեն ինչի
Դուք որ հասկանաք, բոլոր պոլիսիները, որոնց մասին ասում է Սամվելը, կամ ու Սամվելի ասած պոլիսիով ինչ-որ հետի հարց չի լուծվում, Սամջան։ Թղթի վրա երբ որ դուք գրում ես ինչ-որ ցանկացած բան 2000 տարի առաջ մարդիկ մեկը գնաց խաչվեց, թույն բաներ էր ասում, չէ՞։ Մինչև հիմա Սարի քարոզը քրիստոնյաների մեծ մասը ուղղակի չգիտի դրա մասին։ Դու հասկանում ես։ Այդ գիրքը ամեն ձև սովորացրել են, այդ գրքի համար մարդիկ են վարվել, այդ գրքի համար ինչքան պատերազմ եղել, մինչև հիմա մենք խոսում ենք քրիստոնեական բաներից, թղթի վրա գրածը չի աշխատում սա։ Երբ որ մենք վերադառնում ենք, այս ամենաչին ու քո ասած Chris, trust to community, արի հասկանանք հետևյալ բանը, չի կարելի հնարավոր չի ունենալ unified ինչ-որ մի բան։ Հենց դու ստեղծում ես unified ինչ-որ մի բան, դու զրկում ես մարդկանց ազատությունից։ Community, գեղեցիկ է, community-ն, effective է, community-ն հետաքրքիր է, միմիայն այդ դեպքում, երբ որ ինքը տարբեր է, vibrant, խայտաբղետ։ Հենց դու դրեցիր պետության կողմից ինչ-որ մեկի, ով community-ի հետ աշխատելու պատասխանատուն է դառնալու, դու իմացի, որ դու community-ին սատկացնելու ես, որովհետև community-ից բոլոր այդ պայծառ մարդիկ դուրս են գալու ու մնալու է նույն չգիտեմ, այդ անորակ մարդկային մատերիալը, որը ուզում է աշխատի այդ գորշ մեկի հետ։ Հենց դու ստեղծում ես unified ինչ-որ մի բան, այդ unified ինչ-որ մի բանը դառնում է զիպիլ։ Community-ն ուրախ է, community-ն լավն է, մենակ այն ժամանակ, երբ որ ինքը տարբեր է։ Ցանկացած unification բերելու է այն պարոն մայորի գործելավոճին։ Ու ամենակարևորը, ինչի մասին ես ուզում եմ ասել։ Ես ուզում եմ ասել, որ այս ամեն ինչը ես ցավոք սրտի ահավոր պեսիմիստիկ եմ նայում դեպի ապագան, որտեղ ես չեմ տեսնում մի շատ կարևոր բան։ Հանրությունը ստանալով այս ծանր դասերը, այդ պատերազմի հետ պատերազմյան, այս բոլոր ընթացքում հանրությունը չհասկացավ մի բան, որ այս մեր հանրությանը ոչ մի ուրիշ բան պետք չի, բայց պրոֆեսիոնալիզմ է պետք։ Այսինքն կապ չունի որ ոլորտում, սկսած պոչկի քարը գտնելու, վերջացրած կիբերանվտանգությամբ։ Մենք խոսում ենք ցանկացած բանի մասին, բայց ոչ թե պրոֆեսիոնալիզմի։ Ու քանի մենք չենք խոսում պրոֆեսիոնալիզմի մասին, դուք իմացեք, որ յայն պոչկի քարը, յայս պատերազմը, յայս լոմելը ու բոլոր մնացած բաները իրանք ոչ թե կրկնվելու են, այլ այդ բաները կրկնվելու ժամանակն է պետք քննարկել, այլ ոչ թե այն կկրկնվեն, թե չեն կրկնվի։ Ու մեր բախտից կլինի, եթե ուշ կրկնվեն։ Որովհետև հենց հիմա, քանի մենք խոսում ենք այս բաների ընթացքում, հենց հիմա նույն ադրբեջանական կամ վարձկու խաղերները աշխատում են մեր համակարգերի դեմ։ Այն համակարգերի դեմ, որոնք լոմել էին, չգիտեմ երբ, որոնց մասին, որոնց համար ոչ մեկ պատասխանատու չեղավ, նույնիսկ ես պատասխանատուն եմ արդյոք մեղավոր եմ, նույնիսկ այդ կարգի խոսակցություն չի եղել այդ համակարգերի վրա։ Մենք պետք է հասկանանք, որ քանի մենք չունենք պրոֆեսիոնալիզմի հանդեպ հարգանք, մենք չենք ունենա ոչ մի լավ բան։ Ու դա կապ չունի այդ կիբերանվտանգությունը պոչկի քարը, թե պետք սարքելը։ Ոնց են այս հարցը լուծելու, Աստված գիտի, ես չգիտեմ ու չեմ ուզում մտածեմ, որտեղից ուրիշ բանի համար եմ վճարում։ Գուցե կոլեգաներս ասեմ։ Ես ուզում եմ այդ օբրազը ցավերը պոչկիկի։ Արդեն իր պոչկիկ դրա ցավ ճիշտ ասած։ Նայրոբ ջան, ես իմ ասածը հետևյալն է, որ գոյություն են մասնագետներ, որոնց որ մեկը պետք է դիմել, այսինքն ժամանակին անվտանգություններ որ ասում են, հասկանում են, չգիտեմ, USB ֆլեշկա բացել, փակել։ Այսօր դրուցա պետք է առանձին աշխարհը, այդ առանձին մասնագիտությունը, այդ առանձին շատ բազմավեկտորային ոնց որ երևույթ է, որը որ պետք է միանշանակ հետևել։ Օրինակ չգիտեմ, կամերաները պատերազմի ընթացքում նամանավանդ շատ ակտիվ կոտրում էին անհատների, հետո պետություն չի, կազմակերպություն չի, մարդկանց, չգիտեմ, տների
տեսախցիկները, մասաժնի սալոնի, հա, տենց չոմ ադրբեջացիք էլ են, ոնց հասկացա տես կպած այդ ստրիմին, շատ երկար ժամանակ։ Խնդիրն է, որ նույն օրինակ կամերայի օրինակը որ վերցնում ենք, մարդկանց որ ասում ես, դե չգիտեմ օրինակ ինչու ուշադրություն չեք դարձրել, դա ասում են մենք password-ը դրել ենք, ասում են, այդ արդեն է, որ 1-ից 6 password-ի տեղը, չգիտեմ 8 նիշանոց, տենց խառը սիմվոլներով password դրել են, բայց մարդկանց մտքով նույնիսկ չի անցնում, որ չգիտեմ գոյություն ունի backdoor հասկացողություն, գոյություն ունի հին այդ պրաշիվկա հասկացողությունը, դե իրանք ինչ են real IP-ն դնում այդ DVR-ների վրա, որպեսզի կարողանան հեռախոսից գտնել VPN-ի մասին բնականաբար չեն լսել, բայց այստեղ իրազեկվածության խնդիր կա։ Հիմա ինչքան շատ մենք դրա մասին խոսանք տարբեր հարթակներում եւ այլն, ես վստահ եմ, որ ժամանակի ընթացքում մարդիկ կամաց կսկսեն ավելի իրազեկ դառնալ։ Բան չեմ ասելու, շատ իներտ, շատ դանդաղ այդ process-ը գնում։ Միգուցե մեր բոլորիս մեղքն էլ կա դրանում, տենց չեմ ուզում կլիվի տանեմ։ Ես պատասխանատու եմ, բայց մեղավոր չեմ, կարճ։ Okay, լավ տենց կոչենք։ Բայց ասածս են, որ պետք է միամ տես ընդհանուր ուժերով այդ հարցը լուծենք։ Ումա պետք ինձ թվում է մեզ բոլորիս, այսինքն եթե ասենք ումա պետք, տենց այդ խոսած պեսիմիստական նաստրոյ է կլինի, այսինքն դաժե եթե պետությունը, կառավարությունը ինչ-որ չի ձեռնարկում միջոցներ, վերջի վերջում մենք հայ ենք, վերջի վերջում մենք ապրում ենք Հայաստանում ու մեր կողմից ամեն ինչ հնարավոր է մենք անում ենք, փորձում ենք այդ նույն security level-ը բարձրացնել, ինչով մենք ընդհանուր բարձրացնում ենք, չգիտեմ, ազգային անվտանգությունը հայ երկրի միգուցե։ Չէ, Կոլեգաները խոսեցին երկու բանի մասին, ես ուզում եմ մի քիչ տարանջատեմ, մենք մինչև հիմա խոսում ենք պետական կառույցների հետ կապված լիքերից, բայց այստեղ ես անվտանգության խնդիրը ուզում եմ բաժանել երկու մասի, մեր հասարակության հետ կապված հարցերը, որովհետև այնքան դեզինֆորմացիա, այնքան ֆիշինգներ, այնքան տարբեր բաներ եղան այդ ընթացքում, որ հասարակությունը ինքը ոնց որ պատրաստ չէ կիբերանվտանգության մարտահրավերները վերցնելու եւ դրանց հետ ինչ որ ճիշտ մանիպուլյացիաներ անելու։ Մարդիկ նոր են հասկանում ինչա երկու ֆակտորական մուլտիֆակտորանի աուտենտիֆիկացիա։ Մարդիկ նոր շատերը ուղղակի չեն լսել, որ երբ իրենց մեյլ է գալիս կամ հեռախոսով SMS-ը գալիս, ասում է սխմի կամ Viber-ով կամ WhatsApp-ով, սխմի այս լինքը, որովհետև քեզ կոտրել են ու երբ որ դու սխմես այս լինքը քո password-ը reset կանես ու կլինես ապահով, իրանք առանց խորանալու այդ պետք է անել, թե պետք չի անել, այդ նամակը որտեղից է եկել, ումից է եկել, իրանք շատ հանգիստ դա անում են։ Ու պետք է փաստորեն բաժանել պետական անվտանգությունը ու մասնավոր հատվածի անվտանգություն, որը երկուսն իրար հետ կազմում են ամբողջ ազգային անվտանգությունը։ Ոնց է պետք կրթել մարդկանց, այդ ինձ թվում է անհույս գործ է, то есть եթե մարդը չունի ցանկություն կրթվելու, մինիմալ բաներ իմանալու, ինչքան ուզում ես դու իրեն սովորեցրու, ինքը չի սովորելու։ То есть նաև կա այդ անձնական պատասխանատվություն, ինքդ քո համար անձնական պատասխանատվություն կրելու այդ մասը։ Ես ուզում եմ անդրադառնալ հենց օրինակ TikTok-ի արգելափակմանը, ուրեմն Հայաստանում 3 դեպք կա տեղի ունեցել ամբողջ անկախ Հայաստանի պատմության ընթացքում, երբ որ պետական censorship-ը աշխատել, այսինքն որոշ կայքեր կամ ինտերնետի որոշ հասանելիություն արգելափակվել է։ Առաջինը դա մարտի 1-ի գործերի հետ կապված 15 օր, երբ որ մենք ունենք արտակարգ իրավիճակի պայմաններ, որոշ լրատվականների եւ որոշ ռեսուրսների հասանելիությունը փակվեց։ Երկրորդը եղել է ՊՊՑ գնդի գրավման ժամանակ մի քանի ժամ, եթե չեմ սխալվում, Facebook-ներ չէ, սա Facebook-ը արգելափակվեց եւ երրորդ censorship-ը եղել է կառավարության կողմից, երբ որ արգելափակվեց TikTok-ը։ Մենք բոլորս անվտանգության մասնագետներով պարզա որ հարգում ենք ինտերնետի հիմնական դրույթները, այդ anonymity, privacy ու net neutrality, այսինքն ոչ մի բան չի կարա բլոկվի, մի data flow-ի տրվի առավելություն, մեկին speed-ը իջացվի եւ այլն։ Բայց այս պարագայում TikTok-ի արգելափակումը հենց այդ անձնական պատասխանատվություն չվերցնելու պահ էր, որ ուղղակի նկարում էին եւ ազգային անվտանգության սպառնացող տեսանյութեր էին տեղադրում։ Հիմա դրա հետ ոնց կապ կարես։
կրթված, էլի։ Այսինքն, եթե մարդը այնքան հասարակությունը այնքան կրթված չի, որ չի հասկանում դա ինչ հետևանքներ կարող է ունենալ, ինչի մասին ենք մենք խոսում։ Բելարուսիայում էր այդպես։ Ստացան այդ պատկերը որ կան։ Ես մենակ ուրախ եմ, որ մեկ-մեկ տուն եմ մտնում, համեք եմ բացում, Սամոն եմ տեսնում։ Մամաս լիքը բան ասավորել։ Thank you, God bless։ Ռուբեն, ես համաձայն եմ արկեդին community մասին, որ դրա ապրելվի շատ հեշտ ձևով։ Ես մենակ ուզում եմ այդ community solution-ներ իմ փորձից երես եմ որ եղավ այդ ժամանակ։ Այո, շատ pros and cons կա, բայց որ community-ը սարքում առավելություններ կան։ First of all, talent-ը դու կարաս հավաքես talent-ը մեկտեղ under one ethics, under one mission։ So ադի քեզի առավելություն տալիս։ So yeah, control-ը քիչ դժվար ակողման է, բայց you can start small. Always you can start small։ Նորեն երբ որ բանը վարազմի ժամանակ և 67 սմոքեր գալիս, լավ talent-ներ կան, բայց մեկի չեր գիտեր այս մասին։ Լիքը մարդիկ կան underground talented people, չգիտեն որտեղ են։ Մարդիկ կան ասենք կամպաներում մեջ աշխատում, շատ լավ cyber security են հասկանում networking system-ին, բայց մեկ իրեն մասին չի գիտեր, ոչ մասնակցում CTF-ներու, ոչ մասնակցում առամ security conference-ներով, բայց ինքը underground has been good talent, և առամ մենք դժվար կգտնենք։ Դա community-ն որ սարքենք, talent-ներ կգտնենք և coordination։ Ինչպես որ դուք ասեցիք այդ professional մարդը պետք, այդ professional մարդը որ ունենա իրեն credibility ունենա եւ trust ունենա իր սարքի այդ բանը community-ին, հանկիստ կարանք ուքոնե some kind of having a coordination at գոմանը, որովհետեւ it was a chaos, երբ որ ինքը committee-ին սուլվեց եւ ամեն ուրիշ տեղ գնաց, so we're going back to the same loop over again. So there is no harm in trying. Գնալա մի երեք 4 հոգի թողի, բայց we're still going to have a little bit of a community. And that community gërna love, the awareness, if it's in like a continuum, yes, continuum. So if new market or community mission is the same people who are going to work in the private sector. If private sector was being targeted during the war as well. So the more they learn, the more they share about this, and they can share the awareness around like the whole country, private sector. So English just like as I agree with you. Շատ լավ ձևով պետք է կազմակերպվի եւ credibility պետք է ունենա like professional ձևով. So that's the whole challenge in that case. Շուրջ ժամանակ ուղղակի բանա, ուզում եք տենց այն երկրորդ թեման չենք հասցնի, էլի։ Հա։ Ես ուղղակի կարճ ամփոփեմ, ստեղ խնդիրը անում է շատ լայն սպեկտրով, սկսած այնպես որ քրիտիկական ենթակառուցվածքների թեման տենց էլ իմի չբերվեց, բայց մենք ունեցանք տենց հարավարան Ղարաբաղ տելեկոմը, փաստացի, վարի տվեցին։ Երկրորդը հենց նույն մարդկային ռեսուրսներից ենք խոսում տաղանդներից, բայց պատերազմի ժամանակ Ռուբոյին վերցրեցին տարան առաջնագից ձեռը ավտոմատ տվին, կասկա չտվին ու ինքը փոխանակ զբաղվել են գործով որ զբաղում էր ու չենք գտնում։ Այդ որ ասում եմ մի հատ գասուդարստվնի դեյցիլ, ինձ երկու շաբաթ հետո զանգեց, ասեց Ռուբոնովը, ասի ուրա ասի biz դուք եք տարել, պարզվեց դուքը շատ հարաբերական է, տարբեր մարդիկ են։ Մեկ ուրիշ մասնավոր IT ընկերություն շատ լուրջ դավադիր բաներ էր անում, ցանցում մեկ պետական դավադիր կառույցի պատվերով, մի շաբաթ հետո այդ կառույցի ղեկավարին մոբիլիզացրեցին։ Անհասկանալի է, մի ականջը մյուսին կծում էր բաներ անում։ Մեկ ուրիշ տղա, որը հիմնադրամի կայքն էր պահում Դելոսներից, 3 օր Ստեփանակերտից փորձում էինք հետ բերել, որ այդ գործով զբաղվի, ու ոչ ոքի, գցենք ականջներից չեն մեղել դրա համար պատին, հա, մարդիկ նորմալ շարունակում են աշխատել, ցույց տալ, որ իրանք լուրջ գործ են անում։ Օրինակ զիմ կոմիսարիատներով այդ նույն մարդիկ են, չէ՞, հիմա երևի աշխատում այդ կարկառուն դեմքերը ու մոտ գցենք ուղեղի տեղ ստամոքսա, ստամոքսի տեղը էլի ստամոքսա, մի հատ էլ այն կովը, որ 4 կամերանոց ստամոքսա, էլի։ Հիմա վերադառնանք TikTok-ին։ TikTok-ը արգելափակեցին, ենթադրենք ճիշտ է, չէ՞։ Չէ, ենթադրենք, բայց նույնիսկ այդ նորմալ չէին արել։ Ես երկու հեռախոս ունեմ, մի հեռախոսից վրա աշխատում եմ, մյուսի վրա չէր աշխատում։ Արա արգելափակում եք, գոնե արգելափակեք։ Հասկանում ես։ Ընդ որում մեկը ասում էր արգելափակած է, մյուսը ասում էր արգելափակած չի, պաշտոնապես ասում են արգելափակած չի, հետո պաշտոնական Armenpress-ը գրում էր, որ TikTok-ի ներկայացուցիչները եկել են Հայաստան, որպեսզի քննարկեն TikTok-ի արգելափակման հարցը։
Ո՞ր շիզոֆրենիա, գոնե թաքցնում եք, գոնե դες լուրջ թաքցրեք, էլի որ առաքելապակված չի։ Հիմա հեսա փոխանցեմ քեզ։ Հիմա իրականում ստեղ գալիս է այդ հարցը, որ մի կողմից խոսում ենք բարդակից, բայց մյուս կողմից ես միշտ բաներ, որ ասում են Հայաստանում մենեջմենտը լավ չի, բան իրականում տենց չի։ Օրինակ ընտրությունները կեղծելը, որ մենեջմենտ է պահանջում, ու մենք միշտ ապացուցել ենք, որ դա ֆանտաստիկ ձևով կարողանում ենք անել, հենց որ մի խափվնվեք, մեզ մոտ լավ մենեջմենտ հնարավոր է անել, ուղղակի մոտիվացիան ու այդ նպատակները շատ կիղտոտ եւ բան են, էլի։ Հիմա եթե այդ մաքրել տականքից կարող է մենեջմենտ նորմալ կարող է աշխատի։ Հիմա հարցը նրան է, որ մի կողմից ասում ենք բարդակա եղան, բայց արդեն քանի տարի է մենք տեսնում ենք, որ տակից շատ սիրուն ինչ կառույցներ սկսում են համակարգեր խոդի տալ, որից մասին ոչ ոք չի խոսում գրեթե։ Օրինակ, մի 3 տարի առաջ Գրիգոր Սաղյանը բաց ասեց, որ բոլոր պրովայդերների մոտ ԱԱԾ-ն տեղադրում է սև արկղեր։ Քանի հոգի է դա քննարկել, մամուլը քանի հոգուց է, էլի Հայաստանում կան դեպքեր, երբ որ SMS-ի կորձումով two factor-ը շրջանցում են, պարզ է չէ, որ այդ մենք չենք անում, SMS կորզելը տենց բան չէ, որ տենց ինչ-որ մեկը հելնի ու անի, ու հեսա փոխանցեմ։ Ես էի ասել դրա մասին առաջ։ Հա դու գյուդում եմ, հա։ Արա դե ոչ մեկ ասելով ես նկատի ունեմ, որ գցենք 1-2 հոգի ասում են, ու այդ ինչ որ ծև խորոչի մեջ է մնում, էլի, այսինքն հանրային քննարկումներ, ինչ որ ես թեմաներ, գցենք պատրուլի լոգոն ստիմերլին նվանա թե չէ, կարող է գցենք 5 ամիս քննարկվի։ Բայց այն որ դու երկրում սկսում ես ունենալ լուրջ թվային ռեպրեսիվ մոդելի ներդրում, դրա մասին բացարձակ խոսակցություն չի գնում, հենց որ հիմա փորձենք այդ բացարձակությունից դուրս գալ։ Խնդրում եմ փոխանցել Ռուբեն Նուրեձյանին։ Էլի հա մի քանի բանի մասին։ Ասեմ առաջինը։ Խնդիրը տեսեք, երբ որ դուք ասում եք TikTok-ի մասին կամ կարևոր change-ի մասին, հա, մենք պետք է հասկանանք, որ արգելափ փակելու համար պետք է լինի infrastructure։ Այսինքն այդ արգելափակումը հենցնենց չի։ Եթե այդ արգելափակումը հենցնենց է արվում, ինքը նույն ձևի հենցնենց էլ շրջանցվում։ Որպեսի լավ փակվի այդ infrastructure-ը պետք է սարքել, ու ես դες ասեմ, օրինակի համար այդ infrastructure-ը համեմատաբար լավ սարքվել էր։ Մինչև փետրվարի վերջ հայկական պրովայդերների մոտ անհնար էր օգտագործել third party DNS-ներ։ Ու այդ արված էր հենց այն նրա համար, որ DNS-ի մակարդակով փակեն այդ կայքերը։ Պատերազմը բրծել էր։ Ինչ կարային արդեն տվեցինք, բայց հելը 4 ամիս այդ համակարգը աշխատում էր։ Ռազմական դերությունն էին անել։ Այդ համակարգը կար։ Ու երբ որ մենք ասում ենք, որ այս կարգի բաները մեր մոտ ներդրած, մենք պետք է հասկանանք, որ այդ ներդրումը ոչ միայն ինչ-որ մեկի որոշման, դրա որոշումը չկա, ոչ միտեղ հրապարակած չի, որ պետք է լինի ինտերնետի ֆիլտրացիայի համակարգ։ Կա ինչ-որ մի լարելիային համաձայնություն պետության, կապի օպերատորների ու տարբեր բոլոր մնացած ակտորների ամենակարևորը այդ ակտորների մեջ այդ նրանք են, ովքեր պետք է դրան հետևեն։ Բոլոր NGO-ները, որոնք պետք է զբաղվեն խոսքի ազատությունով ու բոլոր տենց բաներով։ Այդ բոլոր NGO-ները չեն կատարում, ասեմ ավելի, միտումնավոր չեն կատարում իրենց պարտականությունները։ Բոլոր այն մարդիկ, ով բարձրաձայնում էին 2008 թվականի լոքաութի բանի, բլեքաութի խնդիրը, բոլոր այն մարդիկ, ովքեր բարձրաձայնում էին 2017 թվականի Սասնածառերի այդ, ես հիշում եմ 45 րոպե, Սամոն հաստատեց, որ մի քանի ժամ էր, մի ժամից քիչ էր։ Մի ժամից քիչ Facebook-ի բլոկել, բոլոր այն նրանք, ով է դրա մասին խոսում էին, հիմա այդ ամիսներ տևած համակարգի մասին չեն խոսում։ Ոնց չեն խոսում են դրա մասին, ոնց էին
COVID-ի պատերվակով ստացել հեռախոսների մետատվյալների դոստուպը, ոնց է COVID-ի պատերվակով խախտել խոսքի ազատությունը, դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Ու երբ որ ես ասում եմ, որ սա մի հանցավոր համաձայնության շղթաներ են, որոնք գնում են, այսինքն խորը, մարդիկ որպես կանոն ասում են, չէ, ինչ-որ տարօրինակ բաներ ես ասում։ Լավ, մենք ունենք case, երբ որ VPN-ի օգտագործման համար մարդկանց ձերբակալել են ու փակ են պահել 20 օր։ 4 հոգի ձերբակալվել են VPN օգտագործելու համար։ Երբ որ մենք այս խնդիրների մասին խոսում ենք, հա, դե ես չգիտեմ, պարզավոր քանի այդ չի խախտում մեր համայնքի ներկայացուցիչների իրավունքները, մենք կարող ասենք, հա լավ, դե բան է, բախտները չի բերել, վատ է, TikTok-ը դե հերնել են TikTok-ի, ով է TikTok-ում, հա լավ, իմ մոտ աշխատում է, քո մոտ չի աշխատում, չէ, սա ջանետ էլ է թույլ մոտեցում։ Լավ ինչա, պատերազմա պետքա փակեն, հա լավ COVID-ը պետքա անձնական տվյալները ուտեն, հա լավ 1001 ինչ-որ այդ այս մոտեցումները, որ այդ դեպքերում, երբ որ առաջ այդ դրա մասին բարձրաձայնվում խոսում են, հիմա պաչ է ուտում, նույն այդ ծածկатын խոսա։ Ու վերջացնեմ միտքս սա, երբ որ դու ասում էիր, ոնց է դա կոչվում, որ անգրագիտություն է եղման, շատ լավ ձևակերպում էր տվել նախորդ պարլամենտի մի հատ կարգառուն ձևուտալ։ Երբ որ պատմեց, որ իրան հայոց լեզվի դասատուն մեղադրեց մարտնչող տգիտության մեջ։ Այ հենց է դրա մասին։ Հասմիկին, սա։ Ժորջան, զգում եք, չէ՞, ինչ ծածկա դմփոցակատան, ոչ որ չի ուզում խոսել այս թեմաներով։ Okay, եթե բան չունեք, իհարկե։ Ովենը ասաց COVID-ի հետ կապված, մի քիչ երեք ավելի բացեմ, որ մեր աուդիտորիային էլ հասկանալի ինչ մասներ խոսքը։ Մարտի 31-ին ընդունվեց նախագիծ, որ COVID-ով պայմանավորված պետությունը իրավունք ունի կապի օպերատորներից ստանալ բոլոր բաժանորդների գտնվելու վայրի, իրար արած զանգերի, իրար գրած SMS-ների մասին ինֆորմացիա, ու ինչով էին դա բացատրում, որ իբրև թե location-ով կարող են կոնտակտները բացահայտել ու նաև արդարանում էին, որ իրանք վերցնում են մետատվյալները, այսինքն միայն կատարված ումից ումը զանգը տեղ ունեցել, ժամը և օրը, բայց ոչ օրինակ խոսակցության բովանդակությունը և կամ ոչ օրինակ SMS-ի, գրված SMS-ի բովանդակությունը։ Պարզաբանման համար ասեմ, օրինակ դրանից հետո, քանի որ դա նույնպես քիչ թե շատ հանրային քննարկման դրվեց, այսպես ասած, ոլորտը community-ին իր դժգոհությունը հայտնեց, դրանից հետո կապի օպերատորները նույնպես տվեցին իրենց եզրակացությունը, որտեղ պահանջեցին, որ կապի օպերատորները դա անեն, օրինակ, եթե չեմ սխալվում, UK-ը հենց ասեց, որ այն մեթոդը, որը կոչվում է տրիանգուլյացիա, որի միջոցով որոշվում է տվյալ հեռախոսի location-ը, բավական շեղում կարա տա, այսինքն եթե ֆիզիկական կոնտակտի մասին ենք խոսում 3-4 մետր, հա, COVID-ի համար, եթե դա հենց COVID-ն է միայն պատճառը, 3-4 մետր մաքսիմալ շեղում պիտի լիներ, բայց այդ մեթոդով որոշվելիք տեղայնությունը, երբ որ որոշվում է, բավական, ասենք 20-30 մինչև 50 մետր շեղում կարա տա, այսինքն մարդը կարող է գտնվի նույն շենքի առաջին հարկում և մյուս մեկը գտնվի նույն շենքի 16-րդ կամ 12-րդ հարկում, ստացվում է, որ իրանք կոնտակտ ունեցել են, ըստ այդ տվյալների, հա, բայց իրականում չեն ունեցել։ Այսինքն պետության կողմից այդ արդարացնող, իրանք իրենց արդարացնող մեկնաբանությունները ոչ մի ձև չեն կարող հիմք ունենալ, բայց նախագիծը կա և անհայտ, pričom օրենքը սահմանում է, որ այդ COVID-ից և արտակարգ դրությունից հետո, լոկդաունից հետո, այդ տվյալները պետք է ոչնչացվեն, մինչև հիմա հայտնի չի ոչնչացվեն։ Պաշտոնապես սեպտեմբերի 23-ին կարծեմ, պատերազմից մի քանի օր առաջ հանձնաժողով ա եղել, այդ սկավառակները ինչ-որ դրելով ծակեր են, բայց այն որ գցենք copy-paste արած իրանք չեն, ոչ մի կարանցիա չկա, էլի, ու չի էլ լինի, որտեղ սիստեմի մեջ դա, ոնց որ ասած, ի սկզբանե ներդրված չի։
Հա։ Եթե կարելի է որ ժամանակը քիչ է հարցեր կային ուղղակի 100-ը կոնկրետ գիտեմ որ հարց ուներ երևի միկրոֆոն չգա քեզ տան։ Լավ դու ասա ես կրկնեմ։ Հա սենց բան կա։ Երկու հատ հարց ունեմ։ Մասնագետների նկատմամբ կամ ժողովուրդը TikTok-ա պոստանում, որը չի կարելի պոստանել, ժողովրդին պիտի սովորացնել այդ ամեն ինչը, ինչով է վաղվում է պարոն Մարտիրոսյանը։ Հիմա ինչ միջազգային փորձ կա, որ կարելի է կիրառել Հայաստանում ու ինչ անել, որ կա community, որը ուզում է օգնի, ու ինչով է օգնում ինքը, ինչ առաջարկներ կարելի է անել, որ այդ ամեն ինչը դզվի, որտեղ սենց չպիտի մնա, էլի, ինձ թվում է։ Իսկ երկրորդ հարցը։ Երկրորդ առաջին հարցը այն էր, որ ոնց անենք որ օգնել, երկրորդը միջազգային հարց չէ, միջազգային փորձից մի քիչ ավելի պատմել։ Շատ կարճ։ 3 հապակաս։ Սենց պտի մնա։ Այ հենց է դա որ սենց պտի մնա, չպտի դզվի։ Որովհետև երբ որ դու պոչկի քարը չես բուժում, ինքը մեծանում է։ Մենք ուզում ենք, որ ազգի պոչկի քարը բուժի Մարտիրոսյան Սամոն, մեռնեմ ծու Սամոջան, ինչքան էլ չանի չի բուժի։ Ին վրա պոչկի քարա գլորում դնում եք։ Մեկ իսկ ոչ առաջինն է, ոչ վերջինն է, որ ասեմ, խնդիրը հետևյալն է, առաջի վերջինի թեման չի։ Когда моя бабка говорила по телефону больше, чем 3 минуты, мой дед, который был инженер в 3-м поколении, смотрел на нее и говорил: Зоя, продукты цивилизации для людей цивилизованных. Это նշանակում էր ռեխատ փագի ու հերախոսը ազատի։ Ասածս այննա, որ քանի այս ժողովուրդը նախընտրում է իր պոչկի քարը բուժել սոդայա ջրով, հարուտ խնդիրը Մարտիրոսյան Սամոն չի ու խնդիրը community-ին ձերի աշխատացնելը չի ու խնդիրը այն չի որ ինչ որ մարդիկ պետք է գնան ու լավ ինչ որ մի ցանկություններից պետությանը օգնեն պետությանը պետք չի օգնել պետությունը գոյություն ունի այն նրա համար որ կատարի իր ֆունկցիան մատուցի մեծ ծառայություն մեր հարկերի դիմաց օգնել իրանց պետք չի երկրորդ հարցը խնդրեմ դե տրել է Ինչ ազգային փորձ ես համաձայն եմ քրոջի պարտավոր չի օգնել, բայց ես համաձայն չեմ ճիշտած, որ ժողովուրդը պետք է ինչ-որ բան անի, ժողովուրդը պետք է չպետք է յամտի սովորացնես, ինքը պետք է ստիպես ժողովրդին, որ հարգի անվտանգությունը, այդ կուլտուրան չի ձեռք բերում ինքն, որ պոլիտեխնիկում ես սովորում եմ, ասենք, պոլին թքում էին, ման էին գալիս, այդ նրանից չի դզվել, որ մարդիկ հանկարծ տեսել են, որ թուքը վատ է, այլ չեն թքում, պրոստը ինչ-որ օրենքների բանի ուժով չգիտեմ, այդ ամեն ինչը զարգանում է, չես կարող մարդկանց խնդրել ավելի հարգալից ես կարող մասնագիտության նկատմամբ չի աշխատի երբեք, էլի։ Լսիկ, ես Ռուբոյի հետ համաձայն չեմ, ու ամենախնդավն է, մենք այս թեմայով վիճում ենք Ռուբոյի զրոյականներից, բայց լրիվ ուրիշ թեմայով, սերիալների թեմայով, Armenia TV-ով։ Որովհետև չէ, բայց նույն թեման է, այսինքն Ռուբոն տենց նիչեական բան է, որ ասում է գլորվողին մի հատ էլ Քացով դուրտող շարունակի իր գլորը, ու եթե ժողովուրդը սիրում է քակ սերիալներ, այդ էլ պետք է կերցնես, ոնց որ ասեմ։ Ես օրինակ միշտ համարել եմ, որ ժողովուրդը մնա պտի չպետք է լինի ու իսկապես վերջը կրթությունը իմաստ ունի եւ դարվինիստական բանով սխալ է գնալը, որովհետեւ ինձանից սիգար, ձեզանից ժամանակ դուրսը խոսանք։ Չեն թող, ցենց բերանս փակում եմ։ Ձյաձա ջան, չես թողում։ Կարճ ասած հույս կա, ուղղակի խնդիրը նրանում է, որ պետքա ինչ որ Ռուբոյին էլի, այստեղ կհամաձայնեմ մի այլ ձևի, որ պետք է պրոֆեսիոնալներ աշխատեն, բայց ոչ թե պրոֆեսիոնալ պորտաբույցներ, ու մակաբույցներ, որոնց մոտ այդ ամեն ինչը պրոֆեսիոնալիզմի է հասված, իրանք տենց ճիճու ասկարիդաներ են, որոնք հարմարվել են այդ միջավայրում ու չեն թողում
ավելին ասեմ, իրանք ոչ միայն գործ չեն անում, իրանք չեն թողում, որ գործանողները գործ անեն, որովհետև այդ դեպքում իրանք ստվերում են գործ չանողներին։ Ու դա վերարտադրվող համակարգ է, բայց այս մարդը չի թողում ես իմ ելույթը ավարտեմ։ Շնորհակալություն, շնորհավոր Ամանոր եւ Սուրբ։ Security panel-ը կշարունակվի after party-ին։ Այս բոլոր մարդիկ պետք է լինեն։ Ռուբ։ Նելու ես, չէ՞։ Ոնց։ Ես ծխելու թեման եմ առաջարկում։ Հա, վայ, հեսա իջնեմ։ Սպասի մի երկու Մեկ։ Հա։ Ժորժ ջան, նստեք, սկսում է հաջորդ թոքը։ Մեկ։ Սպասում եմ։ Բայց ես միկրոֆոնը խոսում եմ, չէ։ Չէ, Էսի զապիսեմ։ Եթե քայլելու ես։ Մեկ։ Եթե քայլելու ես, անով խոսած։ Հա։ Չէ, սա կփոխեմ։ Okay. Կամ ուզում ես առաջին երկու րոպեն քո մասին պատմես։ Չէ, կսկսեմ, ես ինչ ասեմ։ Չէ։ Ջուր։ Մեկ։ Մի րոպեից սկսենք։ Ես ուզում էր հետ գներ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր կխոսանք հետազոտական թմերի, սքեյլինգի, այսինքն ընդլայնման մասին։ Թեման մի փոքր յուրահատուկ է, բայց ասեմ, որ նույնքան վերաբերվում է նաև product engineering եւ ընդհանրապես engineering թմերի ընդլայնման հետ, պարզապես մի փոքր տարբեր մեթոդոլոգիներ են օգտագործվում։ Ես Տիգրանն եմ, Director of Engineering of ML at CRISP, մինչ միանալը CRISP-ին աշխատել եմ 16 տարի Virage Logic-ում եւ Synopsys-ում,
Միշտ այդ զբաղվել եմ տեսական ֆիզիկայով, աստրոֆիզիկայով։ Որն է մեր օրակարգը։ Փորձենք արագ դիտել օրինակ մի ստարտափի, որը արագ աճում է եւ հասկանանք, որ դեպքերում է առաջանում խնդիր արագ ընդլայնել engineering թմերը, մասնավորապես research engineering թմերը։ Կխոսանք ինչ խնդիրներ ունենք այդ դեպքում, ինչ մեթոդներով ենք լուծում եւ ինչի վրա ենք կենտրոնանում։ Եվ վերջում կխոսենք մի փոքր lessons learned եւ կեսրափակենք QA-ով։ Բարի։ Կազմակերպության օրինակի համար սեպտեմբերին 16 թվականի համահիմնադիրները հանդիպում են եւ գալիս են մի հատ շատ հետաքրքիր տեխնոլոգիական իդեայի մտքին։ Կես տարի անց արդեն ունեն աշխատող պրոտոտայփ, որը ցույց է տալի տվյալ տեխնոլոգիան, ապա հաջորդ տարի այդ տարվա վերջ կոմպանին գրանցվում է, մի քանի ամիս անց ներգրավում են առաջի գումար ինվեստիցիաները, ապա ավելի մեծ ինվեստիցիաներ են ներգրավում, պրոդուկտը լաչ է լինում եւ սկսում է աճել կոմպանին։ Մեր դեպքում, Crispy դեպքում, կոմպանին նախատեսված էր որպես deep technological company եւ ինքը տեխնոլոգիա էր սարքում, տեխնոլոգիա, որի նմանը, որի որակին աշխարհում չկար, դա noise cancellation technology-ն էր։ Բայց նայենք այստեղ մի քանի տարի առաջ product is launched, մեր դեպքում technology based company-ն վերածվում է դառնում է նաեւ product based եւ մենք բացի տալուց բուն SDK նաեւ մտնում ենք product-ի մեջ։ Հոպա։ Գալիս է հաջորդ տարին ամռանը raise արվում եւս գումար եւ որոշ ժամանակ անց մեծ կոնտրակտ է կնքվում Crispy դեպքում դա Discord-ն էր, որը exposure անում տեխնոլոգիան ամբողջ աշխարհում եւ սկսվում է շատ արագ աճը։ Շատ արագ աճ եւ 21 թվականի ամռանը արդեն կան 138 աշխատակից եւ research team-ը դա այն թիմն է, որտեղ նախագծվում են այս ML ալգորիթմերը, որտեղ տեստավորվում են այդ ալգորիթմերը եւ վերածվում են C++ SDK-ի, որպեսզի տրվի որպես product աշխարհին։ Ու տեսնում ենք օրինակ 17 թվին ունեինք փոքր թիվ, կամանց 2 տարվա ընթացքում այն աճում է, 19 թվից էքսպոնենցիալ աճ է սկսվում եւ ձևավորվում են մի քանի թիմ։ Այստեղ հաջողություններն եմ ցույց տալի, բայց այս talk-ի ընթացքում կխոսանք թե ինչպես, ինչ մեթոդներով, ինչպես scale անենք, աճեցնենք, ընդլայնացնենք հետազոտական թիմը 10-ից մինչև 100։ Crispy դեպքում մենք ճանապարհի կեսի վրա ենք։ Ինչ ենք տեսնում, որոնք են key component-ները, որի վրա պետք է ֆոկուս անել։ Ground-ը, այն ամենահիմքը, դա company well-defined վերևից mission-ը, vision-ը եւ core value-ները։ Դա շատ կարեւոր է իրականում։ Դրա վրա հիմնվում ունենք 3 սյուն, pillar, ինչի վրա ուշադրություն ենք դարձնում։ Առաջինը դա մարդիկ են, people, երկրորդը process-ները եւ երրորդը infrastructure-ի scaling-ի վրա ենք ուշադրություն դարձնում։ Մարդկանց դեպքում դա ընդհանուր mindset-ն է, leadership-ի վրա ուշադրություն եւ hiring-ը, process-ները, բոլոր տիպի process-ները, պրոյեկտների վարման process-ները, execution-ի process-ները, ավելի մանրամասն կխոսենք, եւ infrastructure, որը մեր դեպքում երկու մաս է, technological infrastructure եւ facility infrastructure։ Ու այս ամեն ինչի վրա հենվում է innovation-ը եւ execution-ը։ Hiring ամենամեծ խնդիրը դեռևս ուժեղ մասնագետների եւ մարդիկ true power-ն են company-ի, որոնք ստեղծում են այս ամեն ինչը։ Շատ կարեւոր է source անել շատ ուժեղ մարդկանց։ Այսինքն, եթե այլ ինդուստրիայում տարբերությունը միջին մասնագետի եւ ամենալավի կարա լինի, ասենք 1.5-2 անգամ, օրինակ տաքսի վարորդը կարա քշի օրվա մեջ 10 պատվերանի, իսկ լավ տաքսի վարորդը, որ այսինքն է քշում 20 հատ կքշի, մեր ոլորտում միջինի եւ ուժեղի տարբերությունը, եթե հնարավոր լինի ինչ-որ ձև համեմատել output-ը, հա, long term-ն, որում
կարող է լինի 10 կամ 100 անգամ տարբեր։ Այդ բaragայում շատ կարևոր է ուժեղ մարդկանց ներգրավելը։ Բայց դրանով չի սահմանափակվում։ Անհրաժեշտ է հավաքել ու աշխատել այն մարդկանցով, ովքեր կիսում են նույն value-ները։ Այսինքն մարդիկ կարան լինեն divers, մարդիկ պետք է լինեն divers, բայց core value-ները եւ իրանց ոնց որ աշխարհի vision-ը ոնց են իրանք պատկերացնում աշխարհը, պետք է նույնը լինի։ Այդպես թիմ հավաքելը շատ բարդ է։ Մեր դեպքում մեծ խնդիր է, talent pool-ը ուժեղ մասնագետները սահմանափակվեն։ Կխոսանք ոնց ենք դա փորձում լուծել։ Ու բնական է սխալ հայրանելը գինը շատ մեծ է։ Ոնց ենք փորձում լուծել այս խնդիրը։ Աշխատում ենք ML ալգորիթմերի շուրջ, ստեղծում ենք տեխնոլոգիաներ, ես հաճախ համեմատում եմ, եթե ոնց որ CRISPR-ը պատրաստել հրթիռ, ապա research team-ը պատրաստում է ինժինը, տալիս է product team-ին, որը սարքում է ամբողջ հրթիռը եւ մնացած թմերի օգնությամբ թռցնում ենք տիեզերք։ Այս ինժին սարքելու համար մենք փորձում ենք onboard անել գիտնականների, այսինքն real ման են գալի մարդկանց, ովքեր ունեն PhD մաթեմատիկայի մեջ, ֆիզիկայի մեջ կամ computer science-ի մեջ, ու փորձ տալի, որ շատ արագ կես տարվա մեջ բուն ML-ը գալի միջև senior level սովորել եւ մտնել աշխատանքի մեջ։ Այդ տեսանկյունից հենց ման են գալի այս ուղղություններով math, physics, CS PhD-ները։ Փորձում ենք ոչ միայն այլ կոմպանիներից ներգրավել մարդկանց, բայց անել ներդրումներ, որպեսզի աճացնենք մեր մասնագետներին։ Վերջերս collaboration ունեինք Armenia Code Academy-ի հետ, որտեղ 15 ուսանողի համար full scholarship-ը CRISPR փակեց եւ 21 շաբաթանոց կուրսեր, արդյունքում 9 ուժեղ մասնագետ junior եւ MIT միացան CRISPR-ին։ Մի ամիս առաջ միացել էին։ Ուրիշ շատ հետաքրքիր ծրագիր էինք նախաձեռնել, դա repatriation, ոնց որ վերադարձ դեպի Հայաստան ծրագիր, կապնվել էինք մեծ քանակի մեր հայրենակիցներին արտասահմանում, ովքեր այնտեղ անում են PhD կամ postdoc կամ աշխատում են, բայց ովքեր PhD են այս նշած մասնագիտություններով եւ փորձում ենք բերել հետ։ Այս պահին ունենք մի հոգիով աշխատում ակրիսպում եւ ամռան վերջում կգա Իսրայելից Հայաստան։ Remote hiring, ինչքան ուզենք Հայաստանում հայրանենք, երբեմն ոնց որ սահմանափակաշուկան, մենք ունենք CRISPR շատ ունի տարբեր երկրներից, մոտ 6 երկրում ներկայացուցիչներ ունի, research team-ում մենք դեռ 1 հոգի ունենք Ռուսաստանից, ML-ի շատ ուժեղ մասնագետ է վիդեոյի ոլորտում։ Ու փորձում ենք collaborate անել տարբեր ուսումնական կազմակերպությունների հետ եւս խթանելու, որ այս Հայաստանի IT ոլորտում ML ոլորտը AI-ը ավելի զարգանան։ Ինչ ենք ուժարություն դարձնում, նես չէ որ բոլորը գալու են մեր մոտ, բայց այս բանին եթե համեմատենք ML-ը, այս ոլորտի մասնագետները ավելի արագ են աճում, ավելի մեծ ինչ անջատվեց։ Ավելի մեծ աշխատավարձ են ստանում, ավելի մեծ եկամտահարկ են վճարում եւ հնարավորությունը նման կոմպանիներ ավելի շատ ունենալով Հայաստանում ավելի մեծ ինվեստիցիաներ ներգրավել Հայաստան։ Մի հատ sense հետաքրքիր պրինցիպ ունենք, ոչ միայն մեր մոտ է, դա նույն օրինակ Dropbox-ի research team-ը, իրենք փորձում էին պահել senior մասնագետների, ML մասնագետների եւ mid junior մասնագետների ոնց որ հարաբերակցությունը 50-50-ի։ Մեր դեպքում մենք փորձում ենք 70-30-ի պահել, այսինքն ավելի մեծ քանակի senior եւ above, architect, principal architect level-ի, դա թույլ է տալի չդանդաղացնել development-ի տեմպը ու դա թույլ է տալի երիտասարդ մասնագետների շատ արագ ընդգրկվել աշխատանքի մեջ։ Օրինակ այս ACA-ի հետ collaboration-ը շատ հաջող էր եւ կարծեմ տարվա վերջ մենք նորից կկրկնենք։ Okay, աճում է թիմը, անհրաժեշտ է ավելի շատ պրոյեկտներ անել զուգահեռ ու ինչ խնդիրներ են առաջանում։ Communication-ի խնդիրներ են առաջանում եւ թե 10 հոկանոց թիմի դեպքում
բոլորը բոլորի մասին գիտեին, բոլորը գիտեին, որ մասը պրոյեկտի ինչ փուլում է, ապա եթե ունենք երկու պրոյեկտ, մարդիկ սկսում են արդեն ավելի քիչ communication իմանալ, մարդիկ չեն հասցնում մասնակցել բոլոր քննարկումներին եւ խնդիր է գալի բաժանել եւ սարքել տրոհել թմերի։ Թմերը պետք է շարունակեն էֆեկտիվ աշխատեն իրար հետ ու շատ կարևոր է այդ թիմերի եւ յուրաքանչյուր մասնագետների mindset-ը։ Օրինակ շատ կարևոր է ամեն մեկը own-անի իր աշխատանքը։ Այդ ոնց որ desire-ը, որ իմ աշխատանքը իմն է ու ինքը ամեն ձևի փորձում է տանի առաջ եւ ուրիշից վերցնի աշխատանք, որ ընդհանուր գործ է գնա առաջ, շատ կարևոր է։ Թմեր scale-ին անելու ժամանակ անհրաժեշտ է պահպանել 2 գումարած 2 մեծա 4-ից սկզբունք, այսինքն թմի որակը collaboration-ը պետք է պահպանվի։ Այս նկարը իմ սիրած նկարներից է, որը ցույց է տալիս է թիմը ու իրանք շատ կոհերենտ միասին աշխատում են։ Մեկը եթե մի փոքր սխալ շարժմանի միանգամից նկատվում է եւ այս նավակը այդ մաքսիմալ արագությամբ չի կարողանա գնալ։ Շատ կարևոր է ուշադրություն դարձնել leadership թեմի վրա եւ անընդհատ ուժեղացնել, որովհետեւ մի բան է աշխատել ստարտափի ոլորտում, միջավայրում եւ ոնց որ mindset-ում, ուրիշը երբ որ թիմը արդեն 50 հոգի է, 100-ի դեպքում փոխվում է եւ 200-ի դեպքում արդեն լրիվ այլ իրավիճակ է։ Այդ continuous թմի ոնց որ լիդերը պետք է զարգանան, որպեսզի կանան էֆեկտիվ կազմակերպեն թիմը։ Իրականում սա առանձին թեմա է, որը կարա 2 ժամ ավելի երկար խոսենք։ Մեր դեպքում ստացվում է, որ մեծ դեպքերում հենց թմերի արխիտեկտորները, այսինքն ամենաուժեղ մասնագետները կատարում են լիդի դեր ու այդ տեսանկյունից կարևոր է, որ հենց leadership science, continuous learning-ը տեղի ունենա։ Փորձում ենք կազմակերպել տարբեր ինչ-որ սեմինարներ, ասենք effective hiring-ի մասին, one-on-one-ների մասին, delegation-ի մասին, providing feedback եւ այլն, որը շատ կարեւոր է, պետք է անհրաժեշտ այդ learning-ի վրա ներդնել։ Communication channel-ներ։ Թմերը շատանում են, ինֆորմացիան շատանում է, պետք է դա կարգավորվի, պետք է լինի հստակ channel-ներ, ոնց ենք ստանում ինֆորմացիա փոխանակում, որպեսզի չլինի spam, որպեսզի ոչ մեկ չհայտնվի ինֆորմացիոն վակուումի մեջ, այսինքն ում ինչ պետք է իմանա առանց overload-ի։ Մեր դեպքում ինչ ենք անում, մենք ունենք յուրաքանչյուր մենք 4 հատ ML թիմ ունենք, մեքենայական ուսուցման, ունենք QA թիմ, ունենք SDK-ի թիմ։ Հիմա յուրաքանչյուր թիմ ունի ամեն օր կարճ 30 րոպեանոց sync-up-եր առավոտյան, երբ խոսում են ինչ են արել երեկ, ինչ խնդիրներ ունեն եւ ինչ են պատրաստվում անել։ Ու tracking-ը կատարվում է Jira-ում, խոսանք, բացի դրանից այդ ժողովներից մեկը շաբաթվա ընթացքում տևում է մի ժամ եւ մենք ասում ենք weekly reviews, այդ ժողովներին գալիս են այլ թմերի լիդերը կամ արխիտեկտորները, որպեսզի cross թմեր իրար կապը պահպանվի եւ recap արվում մի շաբաթվա արածը եւ պլանավորվում է հաջորդ շաբաթվա անելիքը։ Periodic one-on-one-ների culture-ը շատ կարեւոր է, անհրաժեշտ է այդ կապը ոնց որ միշտ լինի ու բացի դրանից լիդերը թիմակիցների հետ պետք է անդադար կապի մեջ լինեն եւ յուրաքանչյուր աշխատող պետք է իմանա, եթե ինչ-որ խնդիր տեսնում է, չի սպասում մի շաբաթ անցնի միջև one-on-one, բայց հենց տեղում գնում եւ խնդրի մասին բարձրահայտվում է։ All hands-եր շատ կարեւոր է, երբ որ թիմը շատ արագ է աճում, ունենալ հաճախ all hands-եր, մեր դեպքում 2 շաբաթը մեկ է, որովհետեւ բոլորը պետք է հասկանան ինչ ուղղությամբ են գնում, ինչի են գնում, ու ավելի մեծ կոմպանիներում ավելի ուշ են անում։ Օրինակ Synopsys-ում quarterly-եր կամ մեծերը տարի մեկ, բայց արագ աճելու դեպքում այս periodic all hands-երը կարևոր են ու մենք ունենք թե all hands all company wide, թե հենց research team-ը առանձին։ Եվ նաև լիդերի բարբերաբար հավաքումը, որպեսզի կոորդինացնեն աշխատանքը։ Communication-ի տեսանկյունով շատ կարելի է հասկանալ ինչ tools-ը ենք օգտագործում, որպեսզի communication-ը լինեն effective։ Մենք օգտագործում ենք Slack, օգտագործում ենք mail, բայց շատ ավելի քիչ, օրինակ կամ մոտեցում, որ պետք է inbox-ը 0 mail-երով պահել, իմ մոտ ստացվում է, Crisp-ում, Synopsys-ում չէր ստացվում, այնտեղ ամբողջը mail-երով էր գալի։ Slack-ը ահավոր օգնում է,
Մենք ունենք օգտագործում ենք Zoom ժողովների համար ու մենք հասկացել ենք, որ մենք որդեգրել ենք remote first approach-ը, այսինքն մենք կարանք գանք աշխատենք օֆիսից, իդեպ են research team-ը մեծամասամբ նախընտրում է գա օֆիս, որտեղ գրատախտակի վրա brainstorming-ը շատ էֆեկտիվ է, բայց կարան աշխատել տանից, մի փոքր ուշ կասեմ կարան աշխատեն անտառից։ Բայց այս remote first-ը եւ hybrid approach-ը աշխատում է, օրինակ հիմա մենք վերանորոգել ենք 4-րդ հարկը եւ ունենք conference room-եր հեռուստացույցերով, որպեսզի նման իրավիճակ ունենանք, երբ որ մի քանի հոգի օֆիսից է, մի քանի հոգի remote են կպել ժողովի։ Ու մեր դեպքում communication quality-ն չի տուժում, այսինքն remote աշխատելու դեպքում նույն արագությամբ աշխատանքը գնում առաջ։ Go agile։ Մեր դեպքում research team-ը research աշխատանքը չի կարա ոնց որ կատարվի Scrum-ով, մենք adapt ենք արել Kanban-ը ու օգտագործում ենք Jira-ն, այսինքն ցանկացած աշխատանքը ամեն ինչը արտապատկերված է Jira-ի մեջ։ Jira-ի մեջ կտեսնենք նաև արտապատկերված են long term roadmap-երը, այսինքն շաբաթական երբ որ մենք review ենք անում ticket-ները, մենք տեսնում ենք, որ feature-ը երբ է նախատեսված որ տրվի եւ շատ early երևում է մենք on track ենք, թե հետ ենք ընկել, թե առաջ ենք ընկել։ Մենք onboard ենք արել dedicated PM-ներին, project manager-ներին եւ product manager-ներին, որոնք օգնում են researcher-ներին հետևել այս process-ին։ Մոտավորապես նույն սյունակներ մենք ունենք backlog, մենք ունենք selected for development stage, մենք ունենք in progress, մենք ունենք in review, երբ խնդիրը լուծված է եւ տրվում է head ticket բացողի վրա, կամ ուղարկվում է peer-ին code review-ի համար։ Ճիշտ ավելացրել ենք նաեւ on hold եւ done state-ը։ Okay։ Agile-ը մի կողմից, բայց նաև օգտագործում ենք որոշ կոմպոնենտներ waterfall methodology-ից։ Դա մասնավորապես դա high level roadmap-եր են, որտեղ մենք տեսնում ենք ուր ենք գնում մի տարվա ընթացքում, ինչ feature-ներ պետք է develop անեն, որը ճկուն է, ինքը կարա փոխվի, բայց այս մային մենք define ենք անում roadmap-ը։ Բոլոր թմերը commit են անում quarterly goal-եր, այսինքն ինչ են տալու, մենք ունենք corporate level commit արած goal-եր, ինչպես նաև internal goal-եր, եւ monthly demos շատ հավեսով ավանդույթ է, երբ research team-ի ներկայացուցիչները առաջ մի քանի ամիսը մեկ, հիմա ամսեկան ներկայացնում են ինչ նոր տեխնոլոգիաներ են ստացվել, ինչ նոր product-ներ կան research-ի փուլում, որոնք շուտով գալու են դեպի product։ Բայց թմերը շատանալու դեպքում հասկացանք, որ մի ժամ, 2 ժամ ժողովներ, դեմոներ չեն հերիքում։ Սկզբից փորձեցինք սահմանափակել, ամեն 2 ամիս ընդամենը մի թիմներ ցույց տալի, բայց ի վերջո եկանք, որ ավելի լավ է գրել դոկումենտ, որտեղ ցույց ենք տալի ով ինչ արել եւ որևէ մի թմի արդյունքը վիդեոյի տեսքով ոնց որ դեմո արվի բոլորի համար։ Եվ բոլորը կարան ասինխրոն նայեն դա, ասենք Slack channel-ով share արվում դոկումենտը։ Շատ կարևոր կետ է ռետրոսպեկտիվները մեր դեպքում կատարվում են թե շաբաթական review meeting-ների ժամանակ, թե quarterly, եւ հստակ հենց ժողովը տենց է կոչվում, նստում քննարկում ենք ինչն է լավ գնացել, ինչ խնդիրներ ունենք, ինչ ենք ուզում լավացնել, որոնք են քաղած դասերը։ Ու սա ոնց որ case-ի մի մաս է, որ քայլ-քայլ improvement անելով ապահովենք որակի եւ էֆեկտիվության բարձրացում։ Մի ուրիշ թեմա է, դա արդեն process-ներին հասանք, ավտոմատացնել ամեն ինչ հնարավոր է։ Data processing-ը, ML training pipeline-ները, benchmarking-ը, model validation, SDK-ի build process-ը, testing-ը, այս պահին սարքում ենք testing-ի համակարգ, որը թույլ կտա regression unit performance ավելի լավ տեստավորել։ Release process-ները Աճի ընթացքում առաջանում են խնդիրներ ու product-ի scale-ի ժամանակ, երբ որ ավելի շատ աշխարհով տարածվում է security հարցեր, որի վրա պետք է լինում ուշադրություն դարձնել։ Բայց այդ ավտոմատացումը դա կարևոր ֆակտոր է, մանիակալնի պետք է ամեն ինչ ավտոմատացնել։
Եվ եկանք երրորդ pillar-ի սյունին, դա infrastructure-ն է, մեր դեպքում, քանի որ ML-based product է եւ տրեյնինգները բավականին ծանր են, կարող է մի քանի շաբաթ, 3 շաբաթ գնա տրեյնինգը, սկզբից փորձում էինք աշխատել, երբ որ փոքր էինք local workstation-ներով, ունեինք ասենք 10-80 վիդեոկարտաներ այն ժամանակ, անընդհատ load-ի տակ ուղղակի վառվում են, ոտիկները այդ կարտաների վառվում էին։ Մենք հասկացանք, որ աճելով մեզ պետքա reliable compute power, համեմատեցինք տարբեր տարբերակները, իդեպ դեմից Amazon-ի $100,000 կրեդիտը ծախսեցինք, հետո Google-ի կրեդիտը ծախսեցինք, հենց որ եթե ստարտափն եք, առաջինը հենց Google, Amazon-ի այդ կրեդիտները օգտագործեք, շատ լավ GPU-ներ ունեն։ Բացի դրանից ասեմ IBM-ը ունի եւ Microsoft-ը, իրենց մոտ ավելի թույլ սերվերներ են, բայց էլի կրեդիտները բավականին լավ են, կարելի է ինվեստորների միջոցով իրենց approach անել եւ ստանալ։ Հա, մենք եկանք նրան, որ մեզ պետք է local data center եւ մենք առանք սերվերներ ու ուժեղ սերվերներ ու մեջ դրեցինք Nvidia-ի A100 GPU-ները, դրանք աշխարհի ամենաուժեղ GPU-ներն են այս պահին։ Թվում է ամեն ինչ լավ է, բայց տենց չի, որովհետեւ մի օր, ասենք, թեմի ML ինժեներները գալիս են, ասում են, ես 4 հատ ավելորդ զուգահեռ տրեյնինգ եմ ուզում միացնեմ։ Դրա համար շատ կարևոր է ունել ոնց որ backup option, ու դա մենք գտանք մի provider, ով մեզ ոնց որ on demand Amazon-ից եւ Google-ից շատ անգամ կարգերով էժան, կարող ես բարձրացնի սերվեր 2080 Ti GPU-ով, 3090 GPU-ով կամ A100 GPU-ով, ասենք 4 հատ A100 GPU-ով սերվեր։ Շատ կարևոր է, որպեսզի ընթացքը development-ը չդանդաղի, երբ որ պետքա on demand scale լինել, իսկ հետո ներդնել local data center-ը, որտեղ միևնույնն է լոկալը մոտ 1.5 անգամ էժան է ստացվում, հաշվի առնելով հոսանքը, maintenance-ը, մարդ ենք պահում, այդ ամեն ինչը հաշված։ Եթե ունեք մեծ ծավալի տվյալներ, որի հետ պետք է աշխատեք, եւ այն պետք է ցանցով գնա, ասենք NAS կամ տարբեր workstation-ներից կամ սերվերներից, ասենք 1 տերաբայթը տեղափոխել կարող է տևի մի օր կամ 2 օր, մենք օֆիսում սարքեցինք 10 գիգաբիտանոց ցանց, որը 10 անգամ արագացրեց գործը։ Եվ ամենապարզը office space-ի մեջ investment, մեր դեպքում շատ հետաքրքիր մոտեցում ոնց որ որդեգրեցինք, ունենալ multiple office-ներ, այսինքն քաղաքի տարբեր տեղերում, այս պահին Քոչարի վրա ենք, բայց կենտրոնում Կասկադի մոտ մի քանի հարկ ենք վերանորոգում, ունենանք այսինքն office մինչև ամառվա վերջ։ Թեպետ որդեգրված է remote first approach-ը, այսինքն կարելի է գնալ աշխատել օֆիսից կամ աշխատել տանից։ Եվ secret weapon-ը ամենասկզբից ասեցի, դա այն mission, vision-ը եւ core value-ներն են, որը ոնց որ unite են անում թիմը եւ ուղղորդում են մի ուղղությամբ։ Եվ բնականաբար desire-ը change անել աշխարհը։ Ապա lessons learned, ինչ ենք սովորել այս ընթացքում։ Հասկացել ենք, որ hire the best եւ invest into science and education, դա շատ կարևոր պահ է։ Գետա։ Հասկացել ենք, որ hybrid mode-ը օքեյ է, աշխատում ենք թե օֆիսից, թե remote կամ ասենց նախագիծ ունենք, որ բարբերաբար ուրբաթ օրերը հավաքվում ենք, գնում ենք անտառից, ասենք Գառնի կամ Ապարանի ջրամբարի կողքը, այնտեղ կա Wi-Fi, նստում աշխատում ենք, իրիկունի ինչ որ արշավ, ու այս remote աշխատելու պայմաններում ինքը շատ էֆեկտիվ է։ Թույլ է տալի թմին զգալ իրար հետ, թույլ է տալի թիմը պահել united։ Հասկացել ենք, որ ժամանակը սահմանափակ է, հա, ասեցի, ունենք sync ժողովներ, ունենք review ժողովներ, ունենք all hands-եր, բայց ժամանակը շատ է գնում այս ժողովների ու ընդհանրապես կա երկու տիպի աշխատանք։ Մեկը, երբ որ դու նստում ես ու սարքում ես տեխնոլոգիան, դու պետք է կես ժամ խորանաս, հետո մի 3 ժամ պետք է անընդհատ, որ flow-ի մեջ դու ինչ-որ մի բան ստեղծես։ Ու եթե այդ բան ինչ-որ մեկը շեղեց, հետո պետք է նորից ոնց որ մտնես այդ աշխատանքի մեջ։ Մյուսը, երբ որ management-ի գործն է, որը ասես կարճ 30 րոպեանոց սլոտեր է, այդ ժամանակ շեղում օքեյ է։ Կարես մի գործ անես, թռնես մյուս։ Բայց ովքեր գործ են անում, ովքեր սարքում են տեխնոլոգիան, բուն անհրաժեշտ է ունենալ մեծ կտորով ժամանակ ֆոկուս ունել աշխատանքի վրա,
Փորձում ենք օպտիմայզ անել ժողովները, ունենք ավանդույթ, երբ որ ոնց որ ասելիք չկա, team lead-ը կարա Slack-ով գրի ոնց որ եկեք skip անենք այս հերվա ժողովը ու կարճ բուլետներով թմի progress-ը։ Ու ազատում ենք մի ժամ եւս աշխատելու համար։ Հասկացել ենք, որ պարտադրիչի բոլոր communication-ի համար պետք է անել ժողով, կարելի է ինֆորմացիան փոխանակել ասինխրոն, այսինքն Slack-ի channel-ներով։ Ամեն թիմ ունի Slack-ի channel, թե internal, որտեղ կարող ենք հայրենել, type անենք կամ ինչ-որ internal բան, եւ ունենք ընդհանուր official տվյալ թեմի համար channel, որով communicate արվում այլ թեմերի հետ։ Be super focused on work։ Հասկացանք, որ ամեն ML team պետք է ունենա մեկ main գլխավոր product, որի վրա ինքը focus-ված է եւ աշխատում է ընթացքում։ Թեպետ կարա ունենա side փոքր պրոյեկտներ, որի ժաման investigation research-ի, initial research-ի վրա, որը ժամանակի ընթացքում երբ որ ավելի հասունանում է, մտնում է roadmap-ի մեջ, հետո ավելացնում ենք թմի անդամներ ու թիմը naturally կամ կիսվում է կամ sub-թմեր են առաջանում եւ ավելի մեծ քանակի պրոյեկտների վրա սկսում ենք աշխատել։ Բայց այս փուլում մենք դոկումենտացնում ենք, թե ինչն է տվյալ նոր ուղղության մեջ, ինչ ունենք, շուկան ենք ուսումնասիրում, նախնական ինչ-որ բաներ, այդ դոկումենտ սարքելը շատ կարևոր է, խոսենք։ Established processes, սա շատ է օգնում process-ներ hiring-ի համար, մանավանդ երբ որ scale-ի տակ ենք hire-անում, մինչև այսօր կարծեմ այս տարվա մեջ մի slide-ի վրա կարող ենք 30 հոգի միացել է։ Communication-ի համար process-ներ, execution-ի համար, tracking-ի համար, նույն Jira-ում մենք հստակ գիտենք ոնց ենք track-անում տարբեր պրոյեկտները։ Ու շատ կարևոր culture դա documents writing culture, document ենք գրում ամեն ինչի մասին, execution plan, պրոյեկտների մասին, architecture definition, etc. Այսօր առավոտյան Վազգեն Հակոբյանը շատ հետաքրքիր talk ուներ, պատմում էր ոնց են QA team ինտերներից build արել ու build են արել նախորոք հայրանալով lead-ին, define անելով ինչա ակնկալվում, ոնց է լինելու communication, դա գերազանց օրինակ է, որը այս documentation research-ի դեպքում դա ավելի հեշտ է, որովհետև researcher-ները հոգով ոնց որ հոդված կամ document գրել ոնց որ սիրում են։ Engineering-ի դեպքում ավելի բարդ է, բայց ինքը շատ օգնում է։ Նախորոք հասկանալ ինչ ունենք, շուկան ուսումնասիրել, define անել քայլերը, նոր սկսել մանրամասնել։ Նորից այն key component-ները ինչի վրա focus ենք եղել scaling-ի ընթացքում եւ այստեղ շատ կարեւոր է, որ այս execution-ը պետք է լինի մաքսիմալ արագ, մաքսիմալ effective, թեպետ այս scaling-ը պետք է լինի predictive, որպեսզի չքանդվի ոնց որ մեքենան, գնացքը, բայց Մարիո Անդրեատին շատ հավեսով բան ասել, ինքը ամերիկա-իտալական Ֆորմուլա 1-ի driver-ը, ասում է if everything seems under control, you are not going fast enough։ Երբ որ բալիդան քշում ես ու ամեն ինչ կոնտրոլի տակ է, ուրեմն կարաս մի քիչ էլ գազ ծխմես, որ հաղթես։ Այդ փորձում ենք այդ վիճակով գնալ առաջ։ Շնորհակալություն։ Պատասխանեմ հարցերի սիրով։ Officially շաբաթը 1, բայց կարա ավելի հաճախ լինի, կարա skip level 1-on-1 լինի, որ ասենք ամիսը 1-ա կամ մի քանի ամիսը 1, բայց դա շատ կարևոր է ունենալ culture, որ ամեն մեկը գիտի, որ եթե ինչ-որ խնդիր կա, ինքը կարա Slack-ով գրի արի խոսանք ու հաջորդ ազատ slot-ի ժամանակ այդ հարցը կքննարկվի կամ լուծում կտրվի կամ կհասկացվի ինչի, բայց adjust կլինի։ Շատ կարևոր է հենց այդ պահը, որ չսպասեն հաջորդ բանալարին, բայց officially ոնց որ direct report-ները շաբաթը 1, երբեմն ամիսը 1 էլ լինի, բայց հիմնականում շաբաթը։ Հա, շատ բարդ է։ Դրա համար նշեցի, եթե engineering team-ա, ապա Scrum,
research-ի դեպքում, հա, հետազոտական թմերի դեպքում Kanban-ը իդեալական աշխատում է։ Այսինքն մենք ունենք backlog item-ներ, որ ինչ պետք է անենք, ամեն յուրաքանչյուրս հենց որ ազատ պահ ունենք, նայում ենք ինչ որ հասկանում ենք որն է priority ticket-ը, իրան հանում ենք նախնական ուսումնասիրությունը կատարում ենք եւ բերում ենք backlog-ից selected for development pool։ Հենց որ ազատվում է resource, ինչ որ մեկը կարա ուրիշ գործ վերցնի, գալիս է stage վերցում, քաշում է ստեղ եւ սկսում է աշխատել։ Ստեղ երկու պահ կա effectivության, ալշիցնց վտանգ։ Եթե ինչ որ մեկը ասի, օքեյ, ես վերջացրել եմ աշխատանքից, բայց մի քիչ սպասեմ, բայց հենց դա շատ կարևոր է ունենալ team, երբ որ բոլորը drive են անում, բոլորը ունեն մի նպատակ, երբ որ մարդիկ ոչ թե գալիս են ուղակի գործի, այն գալիս են ոնց միսիա կատարելու, այդ ժամանակ դու վստահ ես, որ ամեն մեկը հենց որ մի փոքր էլ bandwidth ունի կամ մի պրոյեկտը ընթացքում է, կարա երկրորդը վերցնի, գալիս է stage քաշում է ու սկսում է աշխատել։ Այդ այդպես իրավիճակ ունենալը շատ կարևոր է դրա համար։ Բայց Kanban-ը իդեալական research թմերի համար աշխատում է։ Հա, կարա, մանավանդ երբ որ research-ը այնպեսին է, որ աշխարհում ոչ մեկ այդ տեխնոլոգիան դեռ չունի, օրինակ NC-ն առաջին ներգրիսպը, որ այդ որակի noise cancellation տվեց ու breaking through technology էր, այս պահին աշխատում ենք personalized voice selection-ի վրա, երբ որ մի քանի հոգի իրար կողք խոսան, բայց մեկ հոգու ձայնը կանցնի, մի փոքր այլ ձև ենք լուծել, այս պահին ունենք երկու կատեգորիա, ձայները ոնց որ բաժանել ենք երկու կատեգորիաների։ Եվ ոնց որ մեկը խոսում է, մենակ այդ կատեգորիայից են անցնում։ Այդ տեխնոլոգիան Google-ը 3 տարի աշխատում է, դեռ release չեն անում, մենք հույս ունենք սեպտեմբերին դուրս կգանք ու կլինենք առաջինը, ու օրինակ հիմա դրա երկրորդ multi-category վերսիայի վրա ենք աշխատում, կարանք մի երկու ամիս աշխատենք, հասկացանք այդ ուղղությունը չի աշխատում, անցնենք մյուս։ Հա, կա research, որը անկանխատեսելի է։ Հիմա ոնց են գնահատում։ Եթե փորձենք կիրառել մետրիկաներ, հա, օրինակ հայտնի դեպք կա 90-ականներին Microsoft-ում հասկացան, որ եկեք չափենք ինժեներների, software ինժեներների էֆեկտիվությունը, օրական քանի կոդ են commit արել։ Շատ խելոք բան է, ինժեներները ավելի խելոք են։ Դրեցին ֆունկցիաները copy paste սկսեցին անել, արդյունքում դուժեց որակը։ Այստեղ շատ կարևոր է, որ էլի նայեք, օրինակ, եթե վերցնենք աշխատանք, երբ որ պարզ աշխատանք, հա, օրինակ, մանդարինա մեկը փաթաթում, կարելի է կողքից գալ, նայել լավ է փաթաթել, թե լավ չի փաթաթել։ Երբ որ աշխատում ես soft-ի վրա, մանավանդ այսպես ML-ական ու բարդ խնդիրների վրա, հենց դրա համար մենք մեր ոնց որ արխիտեկտներին գիտնական ենք անվանում։ Ոչ մեկ չի կարող գնահատի լավա թե լավ չի։ Այսինքն ինքը կարող լավ նորմալ անի, կարող շատ լավ անի։ Տարբերությունը մենակ ինքը կարող հասկանա։ Ու երբ որ մարդը հասկանում, որ դա իրանն է, ինքը աշխատում է իր product-ի վրա, այ առաջինը դա է, ամենաառաջինը, այսինքն ամեն մեկը ինքն է գնահատում ու գոհատեգոր, չի։ Բայց մենք ունենք daily sync-up-ներ, որտեղ նաև ամեն մեկը ասում է ինչ արել, ինչ խնդիր կա, ինչ եմ անելու, եւ weekly recap-ներ, այսինքն ինքը շաբաթվա ընթացքում պատմում է ինչ եմ արել, ու ոնց է բացատրում է, սա եմ արել, ուսից խնդիր կա, ու չի աշխատել։ Ու կարող եմ ինձ մի ամիս աշխատել, դու ասի չի աշխատել ու լրիվ նորմալ է։ Բայց ոնց որ այդ հենց communication անընդհատ կապի մեջ լինելով հասկանում ենք իրոք դա է, թե ուղղակի մարդու մոտ ինչ որ ուրիշ խնդիր կա productivity-ն ընկելա, ու եթե դա է, պետք է հասկանալ ու փորձել դա օգնել, որ on track կա։ Research թեմի համար, մանավանդ ML-ի համար, պատկերացնում որ state of the art-ն հետևելը կոնստանտ շատ կարևոր բան է, ոնց է քիչ սիստեմը մեկ որ մանեջ է կանում, որ մարդիկ համ state of the art-ն են հետևում, համ իրաց տասկերն են կարողանում ֆիլտրել։ Հա։ Նո, նշեմ թմերի արխիտեկտորները եւ բոլորը, հա, ասենք principle-ի բոլոր ինժեներները անընդհատ հետևում են նորությունների, ու ասենց culture ունենք, հենց որ մեկ ինչ որ հետաքրքիր հոդված ա գտնում, չգիտեմ, օրինակ Facebook AI ինչ որ բան հանեց, միանգամից Slack-ի համապատասխան channel-ի մեջ կամ all research ունենք research internal ու IG research channel-ով post են անում, որ բոլորը տեսնում են, այսինքն թազա բան հայտնվեց։ Այսինքն այդ culture sharing-ի ու շատ դեպքերում ասենց
շեյր ենք անում գնում ենք նայում ենք ոնց որ երեք են այդ հոդվածը post արելու հիմնականում հենց մի քանի օրվա ընթացքում գալիս է մեր մոտ բռնցնում ենք բայց բացի դրանից հենց արխիտեկտորները հատուկ ժամանակ են dedicate անում research անելով հասկանալով ինչ կա ինչ մոտեցումով են նման խնդիրները աշխարհում լուծում ու երբ որ նոր պրոյեկտի մեջ ենք մտնում բնականաբար առաջինը full ուսումնասիրում ենք տվյալ օրինակ ոլորտում ինչ լուծումներ կան հաջորդը փորձում ենք կրկնել համեմատել հասկանալ որն է ամենալավը դա reproduce անել հաջորդը սկսում ենք դատասեթեր հավաքել լավացնել ալգորիթմը հաջորդը մտնում ենք ցանցի մեջ ու սկսում ենք ձևափոխել որպեսզի ստանանք չկրկնված արդյունք անընդհատ բոլորը հատուկ process որ ինչ որ մեկը այսօր մենակ research-ով զբաղվում չկա բայց ոնց որ mindset-ի մեջ է որ անընդհատ փորում ենք փորձում ենք թազա աշխարհում նորությունները դիրապետենք եւ պարբերաբար cross team կամ all team կամ internal team սեմինարներ են ելնում ինչ որ թազա ուղղությամբ հետազոտություններ ներկայացումը բոլորին Շատ կարևոր է, որտեվ երբ որ մի թիմ է, ասենք մի քանի հոգանոց ML, շատ ոնց է մի կոդ style-ը, մի կոդ base-ը, նույն framework-ն է աշխատում է։ Մեր դեպքում ոնց որ մենք sense արագ աճի ընթացքում ենք, ունենք թիմ, որը օգտագործում է TensorFlow 1 կամ 2-ի կանցնի կամ PyTorch-ի, ունենք թիմ, որը անցել է TensorFlow 2-ի, ունենք վիդեոյի թիմը PyTorch-ով աշխատում։ Հիմա ունենք կոդ, որը share է արվում, share-ն անում նաև dataset-երը, անընդհատ իրար հետ խոսում ենք, որպեսզի բայց այս խնդիրները ունենալ single, օրինակ coding style։ Հիմա ամեն թիմը մի ձևի է, բայց հենց սա այն process-ներն են, որը scale-ի ժամանակ պետք է ուշադրություն դարձնել ու շատ կարևոր է ճիշտ ժամանակ։ Եթե դու սկզբից ասես չէ, ամեն ինչ կանգնացնում ենք ու սկսում ենք աշխատել coding style թազա ու ամեն ինչ սկսենք rewrite անել, 2 ամսով աշխատանքը sense parallelize կլինի։ Դրա համար ոնց որ ճիշտ ժամանակին դրա մեջ մտնելը շատ կարևոր է եւ կամաց ունենք ինչ որ կոդեր dataset-ի, ասենք augmentation-ների կամ preprocessing-ների համար։ Շատ դեպքերում share արած է, ունենք նաեւ ոնց որ specific տվյալ թեմի համար ժամանակի ընթացքում խոսում ենք, գիտենք որ ինչ ունենք ու հենց որ պետք լինի reuse կլինի։ Բայց դա շատ կարևոր է նաև եթե այս պահին մենք ունենք սերվերներ, ամեն թիմ dedicated սերվերներ ունի, բայց հիմա աշխատում ենք ոնց որ սերվերների վրա grid-ի համակարգ դնել, որպեսզի թազա տրեյնինգը դու job ես submit անում, գնում է համապատասխան ազատ ավտոյի վրա աշխատում է, ամեն թիմ իր կվոտան ունենա եւ ինչի անհրաժեշտ, որտեղ գիտենք, երբ որ հիմա 60 հոգի կդառնանք 70 սերվերների utilization-ը կընկնի։ Այս բանին մենք համարյա 90% կարող ենք պահել, այսինքն անընդհատ բոլոր GPU-ները զբաղված են, բայց շատանալով, աճելով դառնում է ավելի քիչ ոնց որ utilization-ը ու այսպես tool-եր ներմուծելը կարևոր է շատ։ Դա հաջորդ փուլն է, օրինակ սկսել ենք։ Հա, single ցանց ունենք, single filer։ Research թմում ի սկզբանե այդ documentation writing culture-ը կար, այսինքն շատ մեծ քանակի դոկումենտներ ունենք, բայց scale-ի ժամանակ ավելի շատ ուշադրություն դարձվել, օրինակ հիմա ունենք template, հստակ ոնց որ դեմի, ասենք change list-ով, ով արել, ինչ արել, ինչ որ ստանդարտ formatting-ով, ու հիմա շատ ավելի ուշադրություն ենք դրա վրա դարձնում, բայց նույնը company-wide է, օրինակ մենք ունենք Notion որպես intranet, ինքը շատ արագ ահավոր մեծ քանակի դատայով լցվեց, տարբեր թեմերի, բոլոր թեմերի կողմից, ու հիմա չգիտեմ, թե people operation HR թեմի, թե marketing, թե product, engineering, թե research, թե security, ամեն ինչը բաց է ու բոլորի համար հասանելի է այդ բոլոր ինֆորմացիան։
ընթացքում է, բայց research թեմի դեպքում ի սկզբանե այդ culture-ը կար։ Հա, այս պահին ունենք երկու պատենտ երկու ատել ընթացքում են, բայց քանի որ sense know-how տեխնոլոգիների վրա ենք աշխատում, շատ ուշադրություն չենք դարձնում պատենտավորման վրա, փորձում ենք տեխնոլոգիան զարգացնել եւ առաջիններն ենք աշխարհում։ Չնայած շատ կարևոր պահ է հենց այդ հոդված գրելը, շատ կարևոր պահ է պատենտավորելը։ Այս պահին դիտարկում ենք համագործակցություն պետական համալսարանի հետ մեծ AI lab ստեղծելու ուղղությամբ, ու այնտեղ հենց իմաստն է, որ հենց գիտահետազոտական research պրոյեկտներ տեղի կունենան։ Հա, դե օրինակ noise cancellation-ը, հա, crisp application-ը կարող եք download անեք, որի մեջ կլինի SDK-ն, որը հենց engine-ն է, որը audio-ն մտնում է իր մեջ, ինքը աղմուկը հեռացրած միայն ձայնը վերադարձնում է։ Տեսականորեն կարելի է ջարդել, ներդնել ինչ-որ ոնց որ մեծ գումար ջարդել, բայց ոնց որ քանի որ company-ն US-ում է ու մեր primer շուկան US է, եթե ինչ-որ մեկը ջարդի ու սկսի օգտագործել, հեշտ կլինի ապացուցել, որ ոնց որ ջարդած տեխնոլոգիա է եւ ոնց որ իրավաբանական ճանապարհներով ուղղակի այդ company-ն կփակվի շատ շուտ։ Ունեք կար մի հատ company, ինքը noise cancellation արեց, sense crisp-ի թե application-ի դիզայնը, թե website-ի դիզայնը, նույնիսկ ֆոնտերը, ասես մեկից մեկ copy paste էր արել, ու noise cancellation-ը բավականին նման աշխատում էր, միանգամից ասենք որ ջարդել են, երևի ինչ-որ ձև են ջարել, կամ insider ինչ-որ բաներ, ավելի խորը benchmarking արեցինք համեմատություն, բայց հասկացանք, որ sense parse դեպքերում ինքը անում է ANC noise cancellation, բայց ավելի խորը, ավելի corner case bar դեպքերում իր որակը շատ ավելի վատ է եւ այդ ցանցը, նեյրոնային ցանցը պահում է այլ կերպ, քան թե մերը, ու այդ բայց եթե պարզվեր, որ ոնց որ ջարդել են, US-ում գրանցված կամպանիա է, ուղղակի legal հետևից կգնենք։ Ու արագ կփակենք։ Բայց պետք է ապացուցել, որ հենց ձեր ծրագիրն է ջարդել։ Սենց ասեմ, US-ում եթե հենց ոնց claim լինի, իրանք պետք է ապացուցեն, որ դա չի արվել, իրանց ոնց որ legal համակարգը տարբերվում է մերից։ Ինքը պետք է ցույց տա, ասենք իր դոկումենտներով, իր development process-ով, որ ինքը անցել է եւ ինքը ստացել է այդ technology-ն։ Եթե ապացուցի, մեր կամպանիան մեծ ոնց որ փոխհատուցում պետք է լինի տալ։ Բացի դրանից օրինակ տարբեր security մեթոդներ կան, ինչ որ շատ հեշտ է ջարդել, բայց տեսականորեն ամեն ինչ կարելի է ջարդել։ Ոնց որ բացառել, բայց legal տեսանկյունից ոնց որ աճել չեն կարող նման կոմպանի։ Բացի դրանից կան մեթոդներ, օրինակ watermarking, հա, կարա ցանցը train արած լինի հատուկ ձևի, որ երբ որ հատուկ ինչ որ input է գալի իրան, ինքը մենք մեր իմացած ձևի response է տալի։ Մենք ինչ որ հաճախությամբ որ input կա, ինքը գիտենք իր outclick-ը ինչ է ալնելու ու միանշանակ ապացուցելի է, որ մեր ցանցն է մեջ։ Այսինքն իրավաբանների գործը հեշտացնենք այդ միջոցով։ Ահա։ Այո։ Okay, եթե հարցեր չկան, շնորհակալություն։
Now, one. Okay. Hello, everyone. I'm Eric. I'm a machine learning scientist at Pixart for the last 4 years. And today I will talk about a very special topic for me, which is online experiments and A/B testing. It basically is a marriage between classical statistics and big data. And I believe it's very relevant to modern age software industries because all new features are being tested through the same procedures. And I have collected various topics related to it, and I will reference to modern literature. And I guess it's going to be informative for you. Yeah, so to start from a lightweight, funny part, imagine a fictional story of a person who is concerned about his mobile application. So this story is about Garnik. He owns a mobile application called ChipShip, and it's a mobile application selling care products for sheep. And yeah, he's concerned about his sales. Yeah, these are the ratings. Yeah. Evidently, he's not very famous. Okay, in terms of reputation. So what Garnik thinks that will solve his problems, he hires a data scientist, apparently, and a designer. So the first thought that comes up to the designer is to see the current page of his mobile application. And he sees this. And yeah, apparently this is perhaps not the best way to showcase your product. And he suggests to change it to a new version, to a different design. And the evident question comes up whether we can just basically replace the old version with the new one. And then the scientist denies and suggests that we can actually conduct an experiment and test that feature's performance. And the procedure whereby we can do it is the A/B tests, which are basically the history coming from the experiments are dating back from the 20th century, where they were already researching how to do clinical trials, testing new drugs, and basically the inspiration of online experiments is coming from the test of drugs. But in this case, our drug treatment is the new feature or a new design of a mobile application. But to have such experiments, we need to make certain assumptions, and the primary assumption is the randomization. Well, by randomization, we mean that we have to randomly assign two groups of people into control and treatment groups, where the treatment is actually the new feature we are testing against the baseline control, and the control is basically the old version that the users were already exposed to. And if we create all other things equal setting for those versions, we can actually attribute the effects to the treatment itself rather than some random effects that are by chance. So we are also going to assume that we are working within certain set of assumptions in terms of our scientific method, which is frequentist framework, which I will introduce in future. And also we assume that the treatment does not affect the participation, which means basically the fact that you are going to take the drug is not because you were exposed to it, but your choice to see the new product is not because of the treatment, but because it's basically it should be the same distribution across both groups. And also we believe that participants cannot see other versions and they do not interact with each other. Yeah. And the the structure of this presentation is going to be as follows. So we will start from metric definitions, the design of experiments, and the analysis. Okay, so, but before we jump into the first chapter,
it's important to specify why we care about the randomization. And as I mentioned, we need to have this all other things being equal setting. So the only thing that is different is the treatment itself. Also, we assume that the observations, in our case the users that were exposed to the experiment, are independent of each other. Okay. And for those ends, we have various sanity checks that we can perform before each experiment, which has the issues of randomization. There's literature referencing to it, and also there's issue of flickers, which are basically users that own multiple devices, and they can be assigned to different experiments because they have multiple devices. And we can sometimes not identify those cases, but we have to be careful. Well, what is the reason that we care about experimentation is the notion of external validity. It basically suggests that if we observe an effect during our experiment, we want those effects to be repeatable and generalize the larger behavior of our population. And that's why we perform experiments. And there are a variety of factors that violate these assumptions. So if there is some seasonal change or users are having change aversion behavior, basically they are not liking the feature at first, but they might like it in future, our analysis might be a little biased. And there are other cases like outliers in our observations, and there are various treatments for those. Okay, and definitely if we randomize, we have to choose a randomization unit. And by randomization unit, we mean the units that we are going to randomize with. And in case of mobile application, a good choice is device ID, because a lot of users are not registered. And so the way to identify them is the device ID. And even though we randomize by the device ID, we don't consider all devices as our participants. And as this diagram suggests, we have to make sure that the device was actually exposed to the new feature. So we can assign the user to the experiment, but unless the user actually sees the new feature, we cannot consider the user as our participant. And yeah, we can jump into metric definition. Yeah. Okay, so metrics should be good indicators of the new feature's performance. So if we show a new screen, as in case of ChipShip, we have to make sure that that new feature is actually better, and metrics are the way we can compute it. So I guess I can ask the audience, like, in your opinion, what can be a good metric in case of the new screen that we have shown? Yes. And how do you measure it? It is like easier to navigate to the screen more. It is easier to read, to scan the content. Yeah, the answer was we should measure the user experience, but yeah, we have to specify the actual way we are going to compute it, like through clicks or other measures. Yeah, through clicks is a good idea. Okay, I guess so too. So yeah, we can basically compute the average number of purchases between two versions, and that already we basically maximize the profits. So therefore, we care whether we have more income in the first version or the other one. Another thing is the user engagement, which can be computed via retention. So if the more users are retaining to your application, if you introduce a better UI, then it means it's superior. And we can have many of such metrics. They can be funnels, ratios, like purchases over page views, and other ones. And also, to just briefly introduce the frequentist framework,
We believe that the hypotheses are independent of the data. This is important because we usually think we should generate the hypothesis from the data first, but if we do so, we have to test it on a different set of data because our assumptions will be consistent with the observed ones, but we are not sure whether they will be consistent with the new set of data. That's why, ideally, we have to just assume that these hypotheses are beneficial for us and then test it through the data. Also, there are unknown parameters that we are testing, which we believe are constant and they are not random, but we don't know. We can never know them. We can only estimate those, and our estimations are definitely random. And the interpretation of probability is seen as proportion of successes in infinite number of trials. So, for instance, the probability of winning poker is basically, if we play it like infinite number of times, it's the proportion of our wins, basically. Yeah. And a more rigorous formulation for the case of clicks can be done in the following way. Basically, we believe there are two distributions, data-generating distributions, that give rise to the clicks. So yi is basically either 0 or 1. So in the case of click, it's 1. And we believe they are coming from the same distribution. And the unknown is the probability of the click, which is the pi underscore c. So the difference between yi and zy is basically, one is the clicks under control and the other one are the clicks under treatment. And the probability mass function for the distribution is defined as following. So basically pi t is the probability of a click, and the outcome for not clicking is basically 1 minus pi t. Same applies for the control. Yeah, it's pretty straightforward, but even though we have two unknown parameters, which is pi c and pi t, we're actually only interested in the difference. And yeah, so by the difference of proportions, we mean basically the probability of clicking under treatment versus probability of clicking under control. And if this difference is different from 0, we claim that we have an effect. But it works in the following way. We usually assume that our assumption that there is no effect is true, and if we find any evidence against this hypothesis, we reject it. And even though these parameters are concerning the population, we can only observe a sample of users. So that's why we are working with estimators, and the reasonable way to estimate the probability of the click is basically the proportion of clicks out of our participants. And as we compute those proportions, their difference estimates the population parameter difference. And are all metrics good? So a natural question arises. We define it in the following way. So if our metric is sensitive, meaning that if it responds to the change when it actually exists, we consider the metric as sensitive. Whereas we also believe that the metric should not respond to the changes when they don't exist. Like in the case of AA tests, where we actually randomize to the same version, and we believe there should be no effect if the metric is doing its job well. There are other desirable properties from a theoretical perspective. For instance, the metric should be unbiased, meaning that on average it should predict the parameter well, and other things like its variance should be small, like in the case of efficiency. And there is like merger of these different properties, which is the UMVU. And from literature, we just know that the difference of proportions is UMVU. Basically, it has many good properties, because of which we can believe this metric. Yeah. So
I guess this is it for the metrics part, and we can jump into the design. So what do you believe, what do we mean by the design of experiments, in your opinion? Any thoughts? Okay. All right. Yeah. So, okay, I will introduce it then. So, but before we introduce the design of experiments, there are two important notions. The first one is the errors that we can make, and of course, any scientific experiment contains various errors, and we cannot live in the perfect world. So, the first type of an error that we can make is called type 1, and it basically suggests that we claim that we have detected an effect, but actually there is no effect. So we just detected an effect by chance, and we only allow it to be around 5%. So, and this is a bad type of an error because it is a false discovery, which we want to definitely avoid. Another type of error that is usually less costly is when we miss the discovery. So, and it controls by the type 2 error, which basically says that we do not claim we have an effect, but we actually do have one. And the design of an experiment is concerned with questions like number of days to run the experiment, sample size, allocation, percentage. And we are usually looking for the smallest sample size possible, because if we can make an inference at a shorter time with the shorter amount of people, it will save us a lot more time and costs. So we definitely prefer the smallest possible sample. And the way to make sure that the sample we have collected is enough for our inference is the power analysis. And we know that power, which is basically the 1 minus the type 2 error, is positively correlated with our sample size that we have observed. So if we have a lot of participants, we are sure we have high power. It means that we are not going to miss a discovery when we actually have when we actually should discover it. And also, it's important to know when you are stopping the experiment. So you cannot stop it randomly. You cannot stop it randomly after looking at the data. You have to know the exact rule by which you're going to stop it, and the best way is to stop it when you collect the sample size needed. So, as you perform the power analysis, you will know ahead of time how much sample you need. Yeah. By the way, if there are any questions, meanwhile, you can ask those. Yeah. And the intuitive equation for the design is the following. We definitely know the participation rate ahead of time, which basically is the probability of coming and viewing the page where you introduce the new feature. And also we know on average how many users are entering your application. And we estimate the sample size through the power analysis, which I will show in next slides. But we don't know is the allocation percentage of the traffic. So basically, it's the proportion of users that we are going to assign to the experiment. And we also don't know how much we are going to run our experiment. But as we have our estimations, we can play with this equation and come up with the most appropriate solution for our needs. So this basically means that out of certain traffic, we know how much will participate, and from that participants, how much we want to allocate to the experiment. And this is basically daily granularity, and that's why we also multiply by the number of days we're going to run the experiment. And this should exceed or be at least equal to the estimated sample size. And to compute the sample size, we have the power analysis procedure itself.
which has this parameter space. We first have to fix the alpha and beta errors. It's usually 5% for type 1 error and 20% for type 2. So we are more okay to miss a discovery rather than we have a false discovery. And also we should, from our business knowledge, we should define the minimum effect that we care about, which is the minimum detectable effect. And we also know the baseline conversion rate. And to estimate the sample size is basically to solve the equation with these parameters that will guarantee at least 80% power. So if your beta is 20, then you're looking for 80% power. Just a simple example. For instance, we have done some exploratory data analysis, and we observed that out of 1,000 page views, 100 converted. Click the button, for instance. And we care only, the minimum amount of effect that we care about is 2%. So basically, if it's less than 2%, then we are okay to miss the discoveries. And there is online calculators that can do this for us, and it suggests that if we collect around 4,000 participants per variant, our inferences will guarantee 80% power. And some properties of these estimations are the following. If your baseline conversion rate is very low, you need a lot more participants to prove that you have an effect. Also, if you are only care about large effects, you need a smaller sample size, because if the effect exists, it will be present in the small sample sizes as well. And if you reduce the type 2 and type 1 errors, you need more observations. Okay, so of course there are various ways to compute these sample size estimators, and there's literature referenced. But a natural question arises: what if it will take forever to collect the sample size needed? And there are some various solutions to this from modern literature, as referenced here. And also, can we actually peak during the experiment? So ideally, I told you that we have to wait until the experiment terminates and then we look at the numbers, but we usually do look at the numbers meanwhile. So, and there are really clever ways to do so, which are continuous monitoring experiments, and it's extensively researched in modern literature. And as we have collected our metrics, we know the design and the sample size needed. We can jump in to the analysis part. Okay, so a little history here. Well, the formal way of doing experiments was created in the beginning of 20th century, and the first one to formalize it was Ronald Fisher, and he suggested the uses of p-values, which I will introduce. But he was against the notion of type 2 and type 1 errors. And that's why, meanwhile, his opponent scientists were Neyman and Pearson, who suggested alternatives to the procedure. And to find a middle ground among these debates, scientists created the notion of null hypothesis significance testing, which uses all of these notions in one single framework. But in modern applications, we usually use the p-values for the rejection, and we also report the confidence intervals to summarize variability. So, what do we mean by the p-value? It's basically a way to summarize the evidence against the null hypothesis. So we usually assume that the null hypothesis is true, just like in the court trial. If we find any evidence suggesting otherwise, we reject it. And the classical definition says that it's the probability of
observing something more extreme or equal to what you have already observed. And under your assumption, if it's very small, then we reject the null hypothesis. Another way to approach it is basically the smallest type 1 error for which you can reject the null hypothesis. And the rejection criteria for this is basically when your p-value is smaller than your alpha, which is the type 1 error. And okay, so when we work with this algorithm, from the frequentist perspective, we are suggesting the following story. So if we repeat the experiment many times, it will be correct 95% of the time. So each time we claim we do have a significant effect, we are not sure whether we are making an error or we are telling a correct thing, but we don't care too much because we know it works majority of the time. So if it's 5%, then it works correctly 95% of the time. And as we define the p-values, we need a generic way to compute it for various metrics. And there are a number of ways to do it. And one approach is the central limit theorem. It suggests that if we have observations from any distribution, their averages will converge to normal distribution, basically the standardized average. And it basically means that if we have observations from any distribution, we average it and keep it into a box, and we repeat it many times, the distribution of those observations is going to be normal with 0 and 1 parameters. So basically we can construct the distribution of the null hypothesis for any metric using this asymptotic property. And the specific p-value for the click cases that I mentioned is the following. So we can see that there is an expected value term here, and under null hypothesis we believe it's 0, so there is no effect. And we only are left with the first term, which is the average. In our case, the difference of averages. And we divide it by the variance of the metric, which is called the pooled standard error. And to compute the p-value, we only need to integrate over the tails of our observed observation, basically the z, which comes from the normal distribution. So basically we can compute the p-value for many metrics using this same formula, where z is the small case z is basically the point of is the percentile under the standard normal. And yeah, so we can compute it this way. And after we know how to compute the p-value, we also need to summarize the variability of our metric. Basically, if we observe, for instance, 0.2 difference, whether we are going to observe the same thing as we repeat the experiment. And for that, we have the notion of confidence intervals, which is basically a random interval containing your parameter at the rate of 1 minus alpha. So it can contain the parameter 95% of the time, if it's 5%. This is the formula for the case of proportions. So the right term quantifies the uncertainty about the metric. And this is a specific example. So if we have done power analysis, we randomized, we know that in each version we have 100 participants, and the click proportion in the case of control was 0.46, and the treatment group has 0.62. The difference is 0.16. And from the confidence interval, we can notice that this difference can vary, and it can be from 0.02 up to 0.3. It means that we actually need more sample to make this interval shorter,
and we might not completely trust our results. But from the p-value, we can notice it's really small, so we actually can reject the null hypothesis. Yeah, and as we have rejected the null hypothesis, we made sure that external validity is set. We also need to make sure that the effect observed is actually practically significant from the business perspective. So, and which usually comes from the minimum detectable effect that we have talked about. And we need to make sure that the lower bound of our confidence interval should exceed it. And then we can claim we have a practical effect. There are other approaches, more specifically non-parametric approaches, which have less assumptions and are more computationally heavy, but they are pretty straightforward in terms of their use, and they can provide the same significance testing in an algorithmic manner. And this is actually a good visualization that I would like to show, but I hope I can open it. Can I open this into browser? Yes, okay. Not sure. Yeah, I don't think it works. Yeah, okay. I will show this in later if we have more time. This is really beautiful. There are other approaches to causal inference. So actually, there is another term that we can use. So as we detect an effect during a randomized experiment, we claim we have causation from the treatment. And the classical way that Fisher was doing 100 years ago is the ANOVA. And it still is the gold standard in the case of clinical trials to prove that drugs work. I definitely recommend to read some literature on this. Some additional issues that are worth mentioning. As we have many metrics that we are testing for, we actually inflate the type 1 errors. So, and there are two ways to quantify it. So, first approach would be the probability of at least one false discovery, which is basically if we have 10 comparisons, it's actually 40%, not really 5. So to correct for this family of comparisons, we need to actually reduce the alpha rate, and one way would be to divide by the number of comparisons. But if we do so, we are going to be very conservative of the null hypothesis, and that's why the FDR, which is the expected proportion of false discoveries under rejected tests, is a little less conservative and is a better approach in the case of industry applications. Yeah. Okay. Another huge issue is the selection bias, which we kind of talked about. It's basically when we are actually having many questions, but we only choose to report a subset of the numbers that we have observed, and basically pay attention to the most interesting things that are favorable of our hypothesis. And it's ongoing research. There are many approaches against these biases. And I guess this is mostly it. There are many references to the literature. Yeah, I also want to thank my team for making my experience possible, working in this field. Also, credits to the designers of the presentation. They did a lot of work. So yeah, basically, I will try to open the visualization. If we fail, then we'll jump to questions. So it was here. Okay, I guess I can just search it.
should I be signed in to open this? Oh, okay. This one? Yeah. So let's try again. Okay, it works. Okay. So this is a non-parametric way of computing null hypothesis for this specific example. So these are basically a shepherd wants to test the quality of a new shampoo, and the only metric that he tests is the quality of the fur. And what he believes he should do is basically to randomize the sheep, or in this case, they are llamas, and he tests this for the quality of the new shampoo. But the algorithm works in the following way. So if we assume that the null hypothesis is true, it means that there is no difference between these llamas, whether or not they were treated. So he suggested to, Fisher suggested to permute those llamas, basically to swap them infinite number of times, because there is no difference, right? So we can actually replace their place, exchange them, basically shuffle them in multiple ways. And as we shuffle, we can compute the differences of average quality under the first shampoo and the average quality under the different shampoo. And each time we can plot these observations. And if we do this many, many times, we will have the exact distribution of the null hypothesis. And what we should do is to measure the p-value, which is basically the probability of observing something more extreme or equal to what we initially observed. And if this probability is low, then our initial assumption was wrong, and we have to reject the null hypothesis. And this is just another way to approach it. And yeah, I guess this was it. Okay, thank you. Yeah, I'm open to questions, I guess. Yeah. So, are there any questions? Okay. I guess if there are not any, then I will finish. Thank you.
Բարև բոլորին, ես Մարիամն եմ, այս պահին աշխատում եմ WebFontaine ընկերությունում որպես business analyst, մերսի որ եկել եք իմ թոքը լսելու, ձեզ հետաքրքրել է այս թոփիկը, իրականում այսօր ուզում եմ խոսալ մի փոքր այն անտեսանելի սահմանների մասին, որը որ մենք դնում ենք մեր առջև, ու իրականում նաև այն սահմանների մասին, որը որ կա, բայց ինչպես դրանց շրջանցել, հա, ինչպես դրանց շրջանցել, Okay, շարունակեմ, թե դուք նորից, շարունակեմ, շատ լավ, եկեք մի փոքր խոսենք աջենդայի մասին, ինչ եմ ես այսօր ներկայացնելու, ընդհանուր BA ռոլի մասին եմ ուզում խոսել, թե ընդհանրապես ինչ է անում BA-ը իր աշխատանքի ընթացքում, ինչ պարտականություններ ունի, խոսենք նրա մասին, թե ինչ տարբերություններ կան տարբեր ընկերություններում, որովհետև կախված ընկերությունից այդ activity-ները BA ռոլի փոփոխվում են, մի փոքր խոսենք, թե ինչ դեր ունի BA-ը Scrum team-ում ու ընդհանրապես ինչ է նշանակում T-shaped business analyst ու ինչպես դառնալ T-shaped business analyst եւ վերջում հասկանալ, թե ինչ ուղղվածություն մենք կարող ենք ունենալ մեր կարիերայում, հա, ինչ ուղղությամբ շարունակել։ Եթե նայենք հա այստեղ, թե ընդհանրապես BA-ը ինչ կարող է անել իր աշխատանքի ընթացքում, երևի թե առաջին բանը, որը որ մենք նայում ենք, այդ research-ն է։ Research-ը մեզ ինչի համար է անհրաժեշտ, որպեսզի մենք կարողանանք ճիշտ տվյալներ հավաքագրենք ու նաև data analyze-ի հիման վրա կարողանանք այդ հիմնավորված requirement-ները մատուցենք մեր թիմին, այն մեր թիմի անդամներին, որոնց հետ որ աշխատում ենք նույն պրոյեկտի շրջանակներում, ու պլյուս նաև հասկանանք research-ի արդյունքում բացահայտենք այն ռիսկերը, որոնք որ կարող են մեզ խանգարել կամ որոնք որ կարող են լինել մեր գտած լուծման շրջանակներում։ Պլյուս BA-ի պարտականությունների մեջ է լինում, հա, այսինքն շփումը stakeholder-ների հետ, engineering team-ի հետ, դիզայներների հետ, support team-ի հետ, այստեղ մի հատ շատ կարևոր բան կա, որը որ հենց BA-ն է անում, այդ functional requirement document գրելն է, ինչի համար է ինքը կարևոր ու ոնց որ եւ մնացած ռոլերի համար, մենք բոլորս էլ գրում ենք, հա, որոշակի դոկումենտացիա, կարևոր է հասկանալ, թե մենք ում համար ենք այդ դոկումենտը ընդհանրապես սարքում, որովհետեւ այդ դոկումենտի մեջ կարա ներառված լինի բիզնեսին վերաբերվող որոշակի տեղեկություն, product-ին վերաբերվող տեղեկություն, technical ու ոչ technical requirement-ներ, շատ կարևոր է դոկումենտում ներառել ճիշտ դիագրամներ, ճիշտ տիպի դիագրամ ընտրել ու դրանք գծագրել, որովհետև շատ հաճախ մարդիկ ու տարբեր department-ների մարդիկ, նաև մեր հենց engineering team-ի մասնակիցները օգտվում են այդ դիագրամներից, որպեսզի մենք հասկանանք, թե մեր product-ը ինչ flow ունի, ոնց է աշխատում։ Իրականում ոնց որ շատերի համար այդ թվում է թե ուղղակի աղյուսա կա, ինչ որ operation-ներով գրված, բայց այդպես չի։ Բնականաբար մեր գործի ընթացքում նաև գեփերն ենք հասկանում, կախված նաև այն թիմից, թե որտեղ ենք աշխատում, կախված պրոյեկտից, կարող է օրինակ պետք չլինի այդքան մեծ դոկումենտացիա գրել ու ընդհանրապես բավարարվենք user story-ներով։ Բնականաբար մասնակցում ենք refinement-ներին, անում ենք data-driven decision-ներ ու նաև ինչի ոչ testing, որպեսզի համոզվենք, որ մեր product-ը համապատասխանում է at least acceptance criteria-ներին։ Հիմա եթե կան այստեղ մարդիկ, ովքեր որ դեռ օրինակ չեն կողմնորոշվել, թե ինչ են ուզում դառնան, իրանց կարիերան դեռ նոր են սկսում կամ ընդհանրապես ուզում են փոփոխություն կատարել, եկեք հասկանանք, թե որտեղից կարելի է սկսել, արդյոք այդ ճիշտ որոշումը ձեր համար թե ոչ, ու ընդհանրապես ինչ սկիլեր են անհրաժեշտ business analyst դառնալու համար։ Հիմնական սկիլերը, հա, որը որ անհրաժեշտ է, իրականում հենց product knowledge-ն է։ Եթե այսպես նայենք, թիմի բոլոր անդամները պետք է ունենան, հա, product-ի knowledge-ը, որովհետև աշխատում ենք բոլորս էլ այդ product-ը ստեղծելու վրա։ Բայց մենք այն մարդիկ ենք, ովքեր որ պետք է շատ խորը գիտելիքներ ունենան, որպեսզի կարողանանք այդ կարիքները բացահայտել ու
ինչի համար է product thinking-ը պետք, որպեսզի կարողանանք ճիշտ լուծումներ առաջարկել։ Ու նաև այստեղ այն մարդկանց համար է սա կարևոր, որ եթե օրինակ դուք որոշել եք մի ռոլից անցում կատարեք մյուս ռոլի, product knowledge-ը ձեզ միայն առավելություն է տալու մնացած կանդիդատների հանդեպ, որպեսզի դուք կարողանաք մի step ավել knowledge ունենաք, նույնիսկ եթե դուք այս պահին չունեք համապատասխան skill-երը։ Այսինքն շատ հեշտ է ու կարևոր է, որ լավացնենք մեր analytic skill-երը, որպեսզի կարողանանք ավելի flexible լինել, ճիշտ ու շուտ որոշումներ կայացնել, communication ու negotiation skill-երը լավացնել։ Այստեղ կարա պետք գա մեզ աշխատանքը data-ի հետ, որոշակի կախված կրկին company-ներից ու պրոյեկտից, նույն API-ի իմացությունը, կոնկրետ այս օրինակ շատ օգտակար կլինի հենց դիտարկենք engineering team-ի անդամներին, ովքեր որ ուզում են փոխեն ու ավելի շատ product-ով սկսեն զբաղվել, նույն ինքս ես ժամանակին նման փոփոխություն եմ կատարել ու այս գիտելիքները ինձ օգնել են։ Ես նախկինում եղել եմ QA engineer, հիմա այս բան աշխատում եմ business analyst։ Բայց եթե ես չունենայի այդ product knowledge-ը, եթե ես չունենայի այդ համապատասխան նույն technical գիտելիքները, հնարավոր է եւ իմ կանդիդատուրան չհաստատվեր։ Մեկ էլ կարևոր է իրականում attention to details, հա, այս կետը։ Ինչի համար, որովհետև մենք գրում ենք դոկումենտացիա ու այդ դոկումենտացիայից օգտվում են շատ մարդիկ, հենց առաջինը PM-ները ու այդ հետո մտածում են նույն user story-ների տեսքով engineering team-ին։ Ու եթե մենք այնտեղ ուշադիր չլինենք, ուղղակի ինչ-որ copy-paste-եր անենք, կարող է հետո double work անենք այդ ամեն ինչի ուղղելու համար, դրա համար եկեք ուշադիր լինենք ամեն մի տողի, ամեն մի բառի այդ նկատմամբ։ Հիմա եկեք մի փոքր խոսենք այն նրա մասին, որ տարբեր կամփանիներում տարբեր activity-ներ է անում BA-ը առհասարակ։ Օրինակ դիտարկենք մեծ կամփանիներում մենք ավելի շատ ենք դոկումենտացիա գրում, ավելի շատ use case-եր ենք գրում, ավելի խորը level-ի գիտենք product-ը։ Բայց այս պարագայում կարող է մեզ ընդհանրապես հնարավորություն չտրվի, օրինակ շփվել միտինգներին մասնակցել external stakeholder-ների հետ։ Մենք մենակ սահմանափակվենք internal stakeholder-ների հետ շփմամբ։ Կամ միգուցե մեզ ընդհանրապես չհրավիրեն որևէ design discussion-ների, այլ որևէ activity-ների։ Բայց եթե մենք ունենք այդ ցանկությունը ներգրաված լինել նաև այլ activity-ների մեջ, կարևոր է այդ ամեն ինչը բարձրաձայնել ու խոսալ team lead-ի հետ, ու խոսալ նույն PM-ի հետ, ում հետ որ աշխատում ես, լավացնելով համապատասխանաբար այդ skill-երը, որովհետև ես կարծում եմ նույն մեր կամփանիում էլ նման օրինակ եղել է ու համոզված եմ, որ կամփանիները կհասկանան ձեզ, կհասկանան այն, որ դուք ուզում եք լավացնել բոլոր ձեր skill-երը ու կտան ձեզ այդ հնարավորությունը, որովհետև ինչքան մենք լավը լինենք, այդ օգուտ է թե կամփանիին ու թե մեզ։ Օրինակ, եթե այստեղ սահմանափակվում են, հա, ինչ-որ գործողություններ սահմանափակվում են մեծ կամփանիներում, BA-ի համար, ստարտափներում կամ ավելի փոքր պրոդուկտների դեպքում մի փոքր այլ է լինում։ Այստեղ հնարավոր է, որ BA-ը հենց կատարի նույն PM-ի գործերից ոնց որ շատերը, քանի որ իրանք հաճախ overlap են լինում, նույն ավելի սկսելու եք մի անգամից պետք է մտնել գործի մեջ, պետք է լինել շատ flexible, շփվել թե internal, թե external stakeholder-ների հետ, անել competitor analysis, product market fit analysis ու օգտագործել այն բոլոր skill-երը, որը որ մենք ունենք։ Այս պարագայում միգուցե այս այդքան էլ օգտակար չլինի MBA-ների համար, որոնք որ ուզում էին ավելի նեղ մասնագիտանային, ու նաև կարող է լինել տարբերություն, օրինակ նույն այն կամփանիների դեպքում, ովքեր որ անում են outsourcing, որովհետև այդտեղ ընդհանրապես պրոյեկտից պրոյեկտ շատ տարբերվում է ու պետք է լինել շատ flexible, ու էլի հա, միտեղ կարող է լինել PM, միտեղ կարող է ընդհանրապես չլինել PM, պետք է հասկանալ, թե մենք որ skiller-ն ենք ուզում զարգացնել ու համապատասխանաբար ընտրել այդպիսի ընկերություն։ Ինչ անել, եթե մենք հայտնվել ենք Scrum team-ում, հա, քանի որ այս պարագայում շատերը աշխատում են հենց Scrum framework-ով ու եթե մենք BA ենք։
Քանի որ Scrum-ում ընդհանրապես չկա հենց BA role, այդպիսի գաղափար, հա, կա product owner, Scrum master ու development team։ Երևի թե այսպես որ նայենք, մենք կարող ենք երևի թե BA-ին տեսնել հենց development team-ի մեջ, բայց չի նշանակում, որ նույն BA-ը չի կարող կատարել հենց Scrum Master-ի պարտականությունները։ Այսինքն նույն հանել այդ խոչընդոտները թիմից, համոզվել, որ թիմը success ունի, լինել coach-ի դերում, mentor-ի դերում, որովհետև լինում են նաև company-ներ, որտեղ որ նույն Scrum Master-ը կարող է ունենալ երկու ռոլ։ Այսինքն դու կարող ես լինել իրականում եւ Scrum Master եւ BA, էլի կախված է company-ից։ Բայց երևի թե ամենաշատը այստեղ BA-ի ռոլը align է լինում product manager-ի պարտավորությունների ու պարտականությունների հետ, այսինքն define անել product vision-ը, prioritize անել backlog-ը, նիդերը հասկանալ, solution-ներ տրամադրել, դրա համար այս պարագայում ես խորհուրդ կտամ լինել հենց անմիջական ավելի շատ աշխատել PM-ի հետ, օգնել իրեն, որովհետև տեսեք, այս պարագայում BA-ը դառնում է PM-ի ու development team-ի կապող այսպես օղակը ու այդ գիծը իրենց միջև ու շատ հաճախ կարող օրինակ այնպես լինի, որ PM-ները իրենց օրվա ընթացքում լինեն միտինգների ու development team-ը որոշ հարցեր ունենա ու ստոպ լինի։ Բայց եթե մենք կարողանում ենք այդ հարցերին պատասխանել ու կարողանում ենք որոշումներ կայացնել, բնականաբար այդ ինչքան արդյունավետ կլինի մեր համար, նաև company-ի համար ու նույն PM-ը միայն գոհ ու շնորհակալ կլինի, որ մենք վերցնում ենք մեր վրա այդ պարտականությունները։ Ինչ է նշանակում ընդհանրապես T-shaped business analyst ու ընդհանրապես T-shaped գաղափարը։ Կա ընդհանրապես 3 տիպի մարդիկ, հա, I-shaped, T-shaped ու generalist-ները։ I-shaped-ը այն մարդիկ են, ովքեր որ զարգացում են ունենում ու մի ուղղվածության վրա են իրենց զարգացումը մասնագիտանում ու մնացած սկիլերը չեն զարգացնում ընդհանրապես։ Կան մարդիկ, ովքեր որ ամեն ինչից գաղափար ունեն, շատ ֆիլդերից գաղափար ունեն, բայց իրականում ոչ մի բանի մեջ խորացած չեն։ Ու կան T-shaped մարդիկ, ովքեր որ խորացած են ինչ-որ մի ֆիլդի մեջ, մասնագիտացած են, բայց բացի դա նաև զարգացնում են մնացած իրենց սկիլերը։ Հիմա ինչ վերաբերվում է կոնկրետ օրինակ նույն IT-ին, եթե մենք նայենք այս horizontal, հա, գիծը, իրականում անկախ թե դու BA ես, PM ես, թե software engineer ես, ցանկալի կլինի, որպեսզի մենք այս skillերը, հա, զարգացնենք նույն emotional intelligence, conflict management, stress management, ու բացի դա, եթե մենք ունենում ենք ինչ-որ մի պարտականություն, մի մասնագիտացում, որը որ միայն մենք կարող ենք անել, այդ մեզ սարքում է շատ ուժեղ մասնագետ ու նույնիսկ անփոխարինելի մարդ հաճախ, չնայած այդպես ինչ են լինում կամպանիներում։ Ու եթե խոսենք նրա մասին, թե առհասարակ, եթե մեզ հետաքրքրում է BA-ի ռոլը ու ինչ հնարավորություններ մենք կարող ենք ունենալ այս ռոլում ու ոնց զարգացնենք մեզ, կրկին, հա, կախված է այն company-ից, որտեղ որ մենք աշխատում ենք, կախված է այդ company-ի structure-ից, հա, իրենք որ ուղղվածությամբ են գնում։ Որովհետև մենք կարող ենք BA-ից դառնալ, չգիտեմ, զարգացնել մեր մենեջմենթական սկիլերը, դառնալ BA manager, կարող ենք դառնալ product manager, կարող ենք ընդհանրապես դիզայնով շարունակել մեր ուղղվածությունը, ինչու ոչ։ Կարող ենք դառնալ Scrum Master, կարող ենք ավելի մեր technical skills-երը զարգացնել ու դառնալ data analyst, որը որ էլի շատ բավական հետաքրքիր մասնագիտություն է։ Այսինքն տարբերակները շատ են, պետք չի հաճախ ինչ-որ բաներից հիասթափվել, եթե նույնիսկ company-ն չի անում որոշակի գործառույթներ, որը որ մենք կցանկանայինք ու կամ խոսել իրենց հետ, կամ թեկուզ փոխել ընկերությունը, բայց գտնել այն տեղը, որով որ մենք ուզում ենք շարունակել մեր կարիերան, որովհետև մենք ենք սարքում, հա, մենք ենք ստեղծում մեր կարիերան ու մենք ենք պատասխանատու ամեն դեպքում մեր ապագայի համար։ Ու վերջում ուղղակի, եթե մարդիկ կանում հետաքրքրում է թե ինչից սկսել, կարող եմ ասել, որ պետք է վստահ լինեք, հա, ձեր որոշման մեջ, ցանկալի կլինի, որ կարդաք BA Book գիրքը, որը որ
շատ այսպես ասած կարևոր գիրք է հանդիսանում VA-ների կյանքում։ Այդ այնտեղ կան շատ տեխնիկներ, որ կարող եք ուսումնասիրել նույն ինտերվյուների ժամանակ, եթե ճիշտ տերմինոլոգիայով խոսեք, հա, միայն ձեր համար օգուտ կլինի։ Tech Canvas-ի վեբինարներից կարող եք օգտվել, նաև մի հատ շատ լավ հայկական նոր պրոյեկտ կա BA Lab-ը, քանի որ իրանք էլ են ցանկանում, որպեսզի հայկական շուկայում BA-ները շատ լինեն ու զարգանան, կարող եք իրանց էլ գտնել, իրանց առաջին կուրսը արդեն մեկնարկել է, անվճար, բայց հուսով ենք էլի կլինի։ Եվ ինչու ոչ կարող եք սերտիֆիկատներ հանել, որը որ էլի միայն օգուտ կլինի ու միայն ձեզ առաջ կմղի նույն մնացած կանդիդատներից տարբերելով, առաջինը ոնց որ entry level-ի business analyst-ի սերտիֆիկատը կարող եք հանել։ Ու եթե կան հարցեր հիմա կամ եթե կան հարցեր հետո կարող եք ինձ գտնել LinkedIn-ով, իմ գիտելիքների ու փորձի շրջանակներում կփորձեմ օգտակար լինել։ Մերսի շատ, որ եկաք։ Հարցեր։ Դավայ։ Ամենամեծ challenge-ը երևի այն էր, որ մարդկանց համոզես, որ դու ունես այդ product thinking-ը ու մենակ technically չես մտածում, որովհետև հաճախ լինում են rejection-ներ, այն որ դու product mindset չունես։ Բայց եթե կան նման կարծիքներ, պետք է աշխատել դրա վրա, որովհետև եթե մասնագետները ասում են այդ, ուրեմն ինչ որ միտեղ ճիշտ են։ Պետք է աշխատել։ Իմ համար ամենաշատ challenge-ը երևի թե այդ էր եղել, որպեսզի զարգացնել նաև այդ product mindset-ը։ Կոնկրետ generalist ես որ նշում էի պրեզենտացիայի ընթացքում generalist-ները այն մարդիկ են, ովքեր որ ունեն տարբեր ուղղվածություններ, զարգացած են տարբեր ոլորտներում, բայց ընդհանուր չունեն, հա, մի այսպես ասած specific մասնագիտացած չեն որևէ ոլորտում, այն specific։ Կոնկրետ BA-ների դեպքում generalist BA ես այսպես ասած չեմ հանդիպել, հիմնականում լինում են I-shaped ու T-shaped BA-ներ։ Երևի թե generalist-ը ուղղակի են մարդիկ են, որ ինչպես նշեմ, եկեք օրինակներ չբերեմ, բայց հենց generalist BA-ներ ես չեմ հանդիպել իմ կարիերայի ընթացքում ու շատ ուրախ եմ, որ չեմ հանդիպել։ Այդքան է։ Ահա։ Ահա։ Okay, շատ լավ, մերսի շատ։ Իրականում շատ հաճախ, հա, ոնց որ նշեցիք, overlap են լինում իրենց պարտականությունները, բայց այստեղ կարևոր է հասկանալ, թե ով ինչա անում ու ինչի համար է պատասխանատու։ Հաճախ եթե թիմում լինում է եւ PM եւ BA, նույն այդ դիտարկենք initial research-ը գալիս անում է BA-ը։ Օրինակ PM-ից գալիս է request, որ ուզում ենք այս feature-ը implement անել, մի հատ հասկանալ ինչ gap-եր ունենք, ինչի չէ նաև competitor analyze անել ու research անել նույն data-ի հիման վրա հասկանալ թե ինչից կարող ենք սկսել, հա, ինչ կարող ենք տալ, ինչ կարիքներ կարող ենք բավարարել։ Այդ ամեն ինչը BA-ը դոկումենտացնում է, տալիս է PM-ին ու PM-ի հետ միասին սկսվում են քննարկումները։ Կոնկրետ այնպես է լինում, որ կոնկրետ user story-ն, հա, ով է գրում, կարծում եմ տարբերություն չկա user story-ն ով է գրում, BA-ն է գրում, թե PM-ը, որովհետև երկուսն է կարող են գրել, բնականաբար նույն այդ ամեն ինչը check է արվում, հա, թե PM-ի կողմից, թե BA-ի կողմից, նույն requirement-ները, որը որ արդեն տալիս ենք engineering team-ին։ Բայց շատ կարևոր տարբերությունը կարող եմ ասել, որ ամեն դեպքում PM-ն է decision maker-ը, ինքնավորոշումները կայացնում, ինքն է հա այդ product roadmap-ի համար պատասխանատու, եթե BA-ը ավելի շատ requirement-ների համար է պատասխանատու։ Այսինքն roadmap, decision making, ավելի շատ customer interview-ներ անել, ավելի շատ external stakeholder-ների հետ խոսալ, ամեն դեպքում PM-ն է դա անում, բայց այդ չի նշանակում, որ BA-ը չի կարող դրա մեջ ներգրաված լինել։ Մերսի։
Իրականում այսպես ասեմ, չկա այդպիսի տենց strict տարանջատում, թե ինչ պետք է ավարտած լինես, կարող է, չգիտեմ, նույն էկոնոմիկան լինի կամ technical background ունենաս, եթե դու բավարարում ես այդ skillերին, ունես այդ skillերը, բայց նաև ունես օրինակ ինչպես նշեցի technical background, այդ միայն պլյուս է լինելու, որովհետև դու կկարողանաս նույն թիմի հետ նույն լեզվով խոսել։ Բայց եթե technical background-ը չունես, հա, հիմնականում նույն թիմերում լինում են, չգիտեմ, engineering manager-ներ կամ project manager-ներ, որոնք որ էլի կարող են այդ հարցերին պատասխանել։ Այսինքն նույն economical թե technical background, այս բaragայում տարբերություն չկա կարծում եմ։ Okay, merci. Իրականում կարծում եմ, եթե մենք թիմում ունենք մասնագետ, որ ամեն դեպքում պատասխանատու է technical որոշումների համար, ու եթե մենք հստակ չգիտենք դրա պատասխանը, ավելի լավ է խոսել, հետո նոր պատասխան տալ նույն stakeholder-ներին, հասկանալու համար, թե այդ ինչքան մեզանից ժամանակ կտանի, ինչքան ռեսուրս կտանի, ընդհանրապես մենք կարող ենք այդ implementation-ը անել, թե ոչ, կամ ընդհանրապես հենց թեկուզ կարող է ներառել այդ օրինակ նույն, չգիտեմ, engineering manager-ին, այդ discussion-ներին կամ technical team-ից որևէ մեկին, եթե լինելու են նման discussion-ներ, որպեսզի հենց միանգամից կարողանանք տեղում պատասխաններ տալ, այլ ոչ թե հետո պատասխանել։ Բայց ամեն դեպքում կարծում եմ, եթե վստահ չես քո պատասխանի վրա, ավելի ճիշտ է թիմի մյուս անդամներից check անել, հետո պատասխանել։ Անկեղծ ասած չեմ կարծում, ինչի չեմ կարծում, որովհետև մարդկային ֆակտորը միշտ կարևոր է ամեն ինչ ստեղծելուց, հենց թեկուզ product ստեղծելուց, մարդկային ֆակտորը կարևոր է, որովհետև եթե նույն data-ի հիման վրա մենք կարող ենք պատասխանել ինչ հարցին, ստանանք որոշակի result-ներ, այսինքն կոնկրետ մարդկային ֆակտորը նրա համար է պետք, որպեսզի մենք պատասխանենք այդ ինչու հարցին, ինչու ենք մենք սա անում։ Նկատեմ, եթե մենք data ունենք, միևնույնն է պետք է խոսենք customer-ների հետ ու հասկանանք ու բացահայտենք իրենց կարիքները նաև այլ տեսանկյունից։ Եթե այդպես նայենք, իրականում նույն այս հարցը շատ քննարկվում է բոլոր ոլորտներում, սկսած QA-ից, հենց software engineering-ից, հիմա հասանք BA-ներին, եթե այդպես լինի, ուրեմն բոլորը պետք է փոխարինվի, մարդկային ֆակտորը ընդհանրապես պետք է վերանա, հույսով եմ այդպես չի լինի ու ինքս այդպես չեմ մտածում, որովհետև կարծում եմ, որ ամեն դեպքում այդ մարդկային communication-ը, ինչքան էլ հիմա ինչ-որ result ստանամ, ինչ-որ դատաներ ստանամ, մեկը այդ communication-ի արդյունքում ավելի շատ ձեր կարիքները կբացահայտվի։ Ես այդպես եմ մտածում, մերսի։ Էլի հարցեր կան։ Կոնկրետ, տեսեք, data-ի վերլուծությունը ընդհանրապես հենց data analyst-ների թիմն է, հիմնականում անում մեր company-ում, բայց ինչ վերաբերվում է օրինակ analytic tool-երին, կարող է լինել օրինակ Pendo կամ Google Analytics, բայց առանձին թիմ կա, որ Այո։ Շուկայի վերլուծությունից բացի նաև հենց կարիքների բացահայտումը ու այդ ամեն ինչի implement անել engineering թիմի հետ միասին։
Այսինքն ու պլյուս ստեղծել կարևոր հա, այսինքն դոկումենտացիա, որից որ օգտվում են բոլոր company-ի աշխատողները։ Այսինքն այդքանը։ Okay, merci շատ։ Ձեզ լավ օր, merci որ եկաք։
Լայվ հարկ։ Հա, Սամը հուշում է, ասում է բացատրի, որ կարող է չթողեն, ու դա լրիվ լուրջ է։ Այդ QR կոդերը ցույց չտա, կարող է պրոբլեմ լինի, չթողեն։ Մենք կփորձենք օգնել, բայց դժվար ստացվի։ Okay, այդ։ Հա, շնորհակալական խոսքերի մասով։ Հա, դե որ հանձնարարել է, ես ուզում նախ շնորհակալություն հայտնել ամերիկյան համալսարանին, որ մեզ դիմացավ, մանավանդ որ լիքը մարդ լիքը բողոքում էր ամերիկյան համալսարանից, դրա համար արդարա որ կոնե մի հատ շնորհակալություն ասենք։ Հաջորդը ես ուզում մի հատ շնորհակալություն հայտնել մեր բազմաթիվ հովանավորներին, որովհետև շատ կարևոր է որ սա հասկանան, որ իրանք հովանավոր չէին ուղակի, այլ իրանք մեր համայնքի աջակիցներն էին, որտեվ ստեղ նենց չի որ կարտոշկա են ծախում, փողը տվեցին, վերցեցին վիճակը, այլ ընդհակառակը ստեղ համայնքն է ու այս մարդիկ աջակցել են մեր հովանավորներին, մեր համայնքին, նենց որ անունները չեմ տա, էկրանի շատ լավ երևում է, դա համարվում է mention, ինձ թվում է։ Դե լավ սպանեցիք, ուրեմն շնորհակալություն Tenweb-ին, Digitane-ին, Disco-ին, Hur-ին, iFixit-ին, Crispin, Mentor Click-ին, PixArt-ին, Soft Construct-ին, Step Consulting-ին, WebFontaine-ին, Zero-ին, Rockbyte-ին, Super Annotate-ին, Technamin-ին ու Ucraft-ին։ Так, հիմնականում էս, ու երևի այսքանով սոժը հայտարում ենք Barcamp-ը փակված, և մեր չքնաղ կամավորներին, բոլորին շատ շնորհակալություն։ Barcamp-ը ամենալավ նայած մարդկանց էլ եմ ուզում շնորհակալություն ասել, խոսքը օպերատորների մասին է, ովքեր ուղիղ հեռարձակում էին, նկարում էին, ու որ Barcamp-ը պրսնի տեղ մի հատ էլ դրանից հետո պտի մի հատ ծերից ծեր նայեն, մոնտաժ են, նենց որ իրանք կրկնակի պլոսի արժանի են, մերսի։ Դա մենք էլ սենց էլի, մեզ էլ իշտակ ու հիմա արդեն իսկականից հրավիրում են բոլոր մեր կամավորներին բեմ նկարվելու, ավանդական ընտանեկան լուսանկար Barcamp-ային։ Պարտադիր չի t-shirt-ը, ժոր։ Լուրջ մարդ ենք, կելեք։ Հով դու նախքին կամավոր ես, կաղա գաս։ Tyler, that was the closing and now is the family photo and we'd really like you to join.